առողջ ճապահություն, ծանոթությունների սայթեր, ատամները խոզանակել, խելացի քաղաքներ եւ մարդկանց տեղաշարժի հնարավորություններ։ Ես IBAN կազմակերպության խորհրդի անդամ եմ, միջազգային կազմակերպությունների Եվրամիության, ՄԱԿ-ի խորհրդական եմ, զարգացող շուկաներում այս էկոհամակարգերի, նաեւ սպորտի մեջ եմ շատ ակտիվ, ծիարշավ, նախկինում բալետի պարուհի եմ եղել, հիմա սուսերամարտի եմ, մրցումների եմ մասնակցում եւ կարծինգի մրցավազքերի եմ նաեւ սկսելու մասնակցել։ Ինձ միշտ հետաքրքրում է, թե արհեստական բանականությունը կարող է ուժեղացնել իմ մարզական ցուցանիշները։ Սուսերամարտի մեջ օգնել ունենալ ալգորիթմներ, որոնք կօգնեն, որ ես իմանամ, որ ճիշտ եմ հարվածում սուսերամարտի մրցելույթների ժամանակ։ Միշտ ինձ այս հարցերը տալիս եմ։ Բանախոսներին հրավիրեմ բեմ։ Բանախոսներից առաջինը Իգոր Խալացյանն է։ Հիմնադիր գործադիր տնօրենն է Ideal Match Incorporated-ի, որը ծանոթությունների եւ զույգման կամ զույգեր գտնելու առաջատար էլեկտրոնային հարթակ է։ Հաջորդը Մոմենտ Ղաշադ Ղիադը Huawei ավագ տնօրեններից խելացի քաղաքի անվարորդ մեքենաների խելացի սարքերի առաջատար է այդ ընկերությունը եւ Հովակիմ Զաքարյանը Lenovo Sciences-ի գլխավոր գործադիր տնօրեն եւ հիմնադիր կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա, արհեստական բանականություն այդ ամենի խաչմերուկում են իրենք աշխատում այսպես կոչված Deep Tech խորը տեխնոլոգիաների ընկերություն է, որը ժամանակակից տեղագործական արտադրանք է տալիս, ժամանակակից մեթոդներով եւ Արշակ Արզումանյան SmartGate VC-ի կազմում փորձընկեր։ Neurohouse արհեստական բանականության ինկուբատորն է վերջերս բացել, որտեղ ստարտափներին ներգրավում են արհեստական բանականության կարողությունների դաշտ։ So good morning. So we're gonna start first deep diving with each panel member on their sector and how they feel AI incorporates very much in their relative fields. I'd like to start with Hakim, from Lenovo Sciences. The medical field is very heavily regulated and supervised. All medicines and technologies must be certified and very heavily tested before they will see the commercial daylight, if ever. How do you see the agile and fast developing software development of AI to be adjusted to the certification processes and regulations? What challenges does this bring to the company itself and for the certifying party? Well, thank you very much for an interesting question. So, first of all, as a biologist, was very skeptic on all predictive models that people used in the lab because usually I prefer to work using my hands and collect data myself than predictive. But anyway, during the last few years, I realized that machine learning methods, including the most state-of-art that we use in the company, can really predict some interesting conditions. In our case, conditions are molecules, of course, structures, chemical structures. But this AI actually right now uses in different medical devices. And yesterday I found a number of medical devices existing now, and it is more than 300,000 medical devices, different medical devices. And of course, not all these devices have AI. But anyway, some of them have AI, machine learning models. And of course, these medical devices, they need to be regulated by some laws. Like in case of FDA, there are very, very clear procedures how you
can register your medical device and use it. It doesn't matter if this medical device is attached to some medical instrument or it is attached to your mobile phone. Because there are a lot of now medical devices attached to your mobile phone that can, for example, quantify or calculate some physiological conditions related to the owner of that device. For example, the amount of oxygen in your blood. So in this case, I think the companies that are developing this software, these medical devices, they need to follow all these regulations. And I think there is no need to adjust the procedure of development of this software to reality. Because my opinion is that all medical devices, doesn't matter they use AI or not, they should be regulated. And one important note or one important thing that should be really regulated is the privacy of data that they are collecting during their work. For example, there is a good example, Flow. Probably you know this medical app attached to mobiles. Flow is just predict the menstruation cycle for pregnancy. And it's quite popular because there are millions of Flow. But a few years ago, Federal Trade Commission filed complaint against software developer because they realized that they expose all data to third parties, including Google. So this is one example of how important to secure data by medical devices. And I think this should be also regulated. So how you can regulate it, I don't know, but this is very important to regulate all data that you collect. And maybe some adjustment can be done towards that point. And just what do you feel are one of the biggest challenges of AI in the field of the medical world? And then also, what are the biggest impacts? Well, you know, in the medicine, I mean, if you go back to early 2000s, you will see that in parallel to the development of genomic technologies, a huge data are accumulating, personal data. And of course, AI right now is working with all this personal data, for example, genomic, to, for example, predict some traits that can be used to personally treat people. So I think there are challenges still because although we have huge amount of data, but still this data is not very accurate. So you know that current models, AI models, they need data to train the algorithm and predict So in this case, if you have poor data, I mean poor in quality, not in amount, but poor data, you cannot use very good models, you cannot predict accurately. So the problem, the good example is COVID-19. I mean, there are many labs, academic labs or industry players trying to use some predictable AI models to predict pneumonia in the lungs and differentiate pneumonia exposed by coronavirus. Այլ and all models հարուցիչներ actually failed մոդելները տապալվում են or չեն failed to կարողանում differentiate whether this is կանխատեսել կամ coronavirus տարբերակել դա or it կորոնավիրուս is է an թե other agent. այլ It's not հարուցիչ because ոչ there թե is lack of որովհետև data. տվյալներն No, են there are քիչ ոչ huge number of data, but data, the quality of data is poor. վիթխարից ավելի So տվյալներ կան բայց this is տվյալների the որակն է major թերի challenge still in medicine to have good quality ունենալ data, որակյալ labeled or not labeled doesn't matter, but պիտակված կամ good quality չպիտակված data տվյալներ that բայց you լավ can որակի use to տվյալներ actually feed your որովհետև կարող ես AI algorithm. Արհեստական բանականության ալգորիթմին կերակրել այսպես ասած I wanted to move along with Ahmed. անցնեմ Ամեդին How do you see the bottlenecks in the
implementation of AI in the so-called smart city. Այսպես կոչված խելացի The քաղաքներում chain is always as ներդնելու strong առումով։ as the weakest link. Շղթայի In ամրությունը most techie cases, these պայմանավորվում է weak links are the ամենաթույլ humans օղակի with their human errors in ամրությամբ։ the Ամենաթույլ value օղակը chain. սովորաբար մարդիկ են, So I would արժեքային like շղթայի to մեջ know կան how would you մարդկային սխալներ։ challenge this Ես AI կուզեի իմանալ here to արհեստական prevent all possible բանականությունը errors ինչպես and պիտի for humans աշխատի, to որ work բոլոր hand in հնարավոր սխալները hand with the կանխեն, մարդիկ աշխատեն automation. ավտոմատացման պայմաններում Again, what's the common Եվ journey of ինչ, Homo Deus, as Yuval Harari calls the future humans and AI in creating the smart ընդհանուր cities of tomorrow? ճանապարհորդություն են անցնում մարդիկ եւ վաղվա խելացի քաղաքները սարքող տեխնիկները։ Ձայնս կորցնում եմ, կներեք։ Ձայնս կտրվում է։ Ոնց որ 3 հարց տվեցիք մի հարցի մեջ, բայց բոլորը լավ հարցեր են եւ հետաքրքիր։ Ուստի երբ խոսենք արհեստական բանականության մասին, խոսենք տարբեր տեսանկյունների մասին։ Իրավական տեսանկյուն, հասարակական տեսանկյուն եւ բիզնեսի տեսանկյունը կա արհեստական բանականության մեջ։ Եվ խելացի քաղաքներում կան տարբեր ուղղահայաց կապեր, կրթություն, տրանսպորտ եւ այլն, որոնք իրար հետ միասին ձևավորում են համապարփակ ցանց տարբեր ոլորտների, որոնք աշխատում են միասին։ Այդ 4 անկյունները, որոնք նշեցի, ըստ էության տալիս են նոր հնարավորություններ եւ նոր մարտահրավերներ, որոնք են խոչընդոտները տեխնոլոգիական տեսանկյունից ԱԲ-ի երկու հիմնական մաղիչ ուժերը կամ վառելիքները դա տվյալներն են եւ տվյալների հաշվարկումը, մշակումը։ Եվ ըստ էության տվյալների դեպքում դա կառուցվածք չունեցող չհամակարգված տվյալներն են, որ դանդաղեցնում են ԱԲ-ի զարգացումը, մյուս դեպքում դանդաղ աշխատող համակարգիչները։ Եվ քանի որ ամբողջ աշխարհում տվյալների քանակը, որ հավաքում է, բավական մեծ է, հարց է առաջանում ինչպես պետք է կարողանանք կազմակերպել տվյալներ այնպես, որ կարողանանք դրանից առավելագույնս օգուտ քաղել։ Սա մի մարտավր է։ Բացի դրանից, հաշվարկ է կատարել 5% մոտավորապես Հինգ տոկոս արտանետումների ամբողջ աշխարհում կազմում են այն արտանետումները, որոնք առաջացնում են տվյալների մշակման կենտրոնները։ Դա պայմանավորություններն է, որ գնալով ավելանում է տվյալների ծավալ եւ մշակման դրանց վերամշակելու պահանջները։ Հետևաբար պիտի մենք կարողանանք նաև հասնենք նրան, որպեսզի առավել արդյունավետ օգտագործենք տվյալները եւ ճիշտ կատարենք մշակումը։ Բացի դրանից տարբեր ոլորտների հիերարխիկ կառուցվածքի մեջ տեղի ունենում կարգավորողների դերի փոփոխություններ, օրինակ ֆինանսական ոլորտը նայեք, ֆինանսական ոլորտը խիստ կարգավորվող ոլորտ է, օրինակ կենտրոնական բանկերն են տանում կամ այլ կարգավորող մարմիններ։ ՏՏ ոլորտը, օրինակ, կարգավորում է անպատասխան բարձրագույն տեխնոլոգիաների պատասխանատու մարմինը։ Հիմա, երբ որ մենք մշակում ենք ֆինտեխ, այսինքն ֆինանսական տեխնոլոգիաներ, ով պիտի կարգավորի այդ աշխատանքը, ԿԲ-ն, թե, ասենք, տեխնոլոգիաների համար պատասխանատու մարմինը, թե երկուսը միասին, նույն, ասենք, տրանսպորտի դեպքում է, նույն առողջապահության, հեռահաղորդակցության եւ այլն, սրանք բոլորն էլ լուրջ մարտահրավեր են եւ իրավական տեսանկյունից առաջացնում են իրավական խնդիրներ։ Եթե բիզնեսի տեսանկյունից ենք նայում, ամեն շատ ստանդարտ է։ Բիզնեսի համար ընդհանրապես ստանդարտները լուրջ խոչընդոտ են։ Մենք բոլորս միասին պիտի հասկանանք, թե ինչպեսի համակարգեր պիտի ստեղծենք, ԱԲ համակարգեր, որոնք կարողանան փոխգործելիությունը ապահովել։ Եվ հասարակական տեսանկյունից, հասարակության տեսանկյունից ամենամեծ խնդիրը դա վստահությունն է։ Մենք շատ կարճ խոսել ենք սրա մասին սկզբում, բայց երբ որ խոսքը գնում է ԱԲ-ի մասին, հասարակության դերը շատ կարևոր է։ Միշտ չէ, որ հասարակությունը վստահում է ԱԲ-ին, եւ նույնիսկ ԱԲ-ն, եթե ավելի քիչ սխալներ է անում, քան մարդը, միևնույն է վստահություն չկա։ Օրինակ, առողջապահական լուծումները, եթե ալգորիթմը ձեզ ասում է, որ ես շանս ունեմ 80% հավանականություն, որ կունենամ մաշկի քաղցկեր, եթե ստանամ այսինչ դեղամիջոցը, հիմա կվստահեմ, թե չեմ վստահի այդ
կանխատեսմանը, որովհետև մենք վարժված ենք, այսպես ասած, կոնկրետ ձևով հանձնել մեր տեստերը, տեսնել բժշկին, բժիշկը մեզ պիտի անպայման տա որոշակի ցուցումներ, որպեսզի մենք վստահենք դրան։ Այսինքն, այս իմաստով այդ վստահության ձևավորումը նույնպես բարդանում է եւ ունենք փաստորեն տվյալների, այսինքն լավ կառուցված ունեցող տվյալների խնդիր ունենք, այդ տվյալների մշակման հարց ունենք, նաև CO2 արտանետումների խնդիրը կա տվյալների կենտրոններից, վստահության հարցը կա, կարգավորող մարմինների փոփոխության խնդիր կա, իրավական տեսանկյունից եւ այլն։ Կուզենայի Իգորին անցնել։ Եթե կարելի է մի հատ վիդեոն միացեք, Իգորը ուզում է ներկայացնել իր կոնցեպտը։ Ներողություն եմ խնդրում, բայց նման ձայնով թարգմանություն անունները։ It's okay, we're just going to move on. Լավ, բորացեք, առաջ անցնենք։ Wrong video. Սխալ վիդեո եք տվել։ Կատակ ունենք, անում ենք, ասում ենք AI-ը բարդ է, AV-ին դժվար է, այսինքն արհեստական բանականություն ավելի հեշտ է, քան վիդեոն։ Լավ, փորձեմ այդ դեպքում կրկնել այս 1 րոպեանոց վիդեոյի ասածները։ Փորձեմ։ Ըստ էության այս վիդեոյում ասում եմ հետևյալը, սկսեք գրավելով։ Ամենաբարդ խնդիրը մարդկային հարաբերությունների մեջ այն է, որ մարդիկ իրար նկատմամբ կորցրել են համակրանքը։ Եվ եթե նայեք վիճակագրությունը զուտ մաթեմատիկական տեսանկյունից, բավականին ծանր վիճակ է, ես ինձ հավանում են, ես չեմ հավանում։ Եվ մենք փորձել ենք գտնել, այսպես ասած, զույգ գտնելու ծրագիր, հարթակ։ Մենք ցույց ենք տալիս լուսանկարներ, ասում ենք, մի հատ ասեք մեզ հավանում եք, չեք հավանում, եւ 5-10 րոպեվա ընթացքում ԱԲ-ն մոտավորապես հասկանում է, թե դուք ում եք ուզում գտնել։ Երբ մենք սկսում ենք, օրինակ, գործընթացը, կանայք շատ ավելի, այսպես ասենք, քթիմազություն ունեն, քան տղամարդիկ 5 րոպեվա ընթացքում ԱԲ-ն սկսում է առաջարկել, թե ով է գրավիչ ձեզ համար։ Եվ հենց այդ պահից սկսած կանանց կողմից համակրանքի տոկոսը բարձրանում է 3-ից 55%-ի։ Եվ այն դեպքում, երբ որ դուք ինչ-որ մեկին գրավիչ եք գտնում, ինչ-որ մեկը գտնում է ձեզ գրավիչ, մենք ձեզ կապում ենք իրար հետ։ Մյուս այդ ծանոթության հավելվածներում նման հնարավորություն չկար։ Եվ եթե ձեզ անհրաժեշտ է 1 միլիոն մարդու պրոֆիլ նայել, մոտավորապես մի 50 տարի պետք կլինի ձեզ, դա լուրջ խնդիր է իհարկե ժամանակի տեսանկյունից։ Եվ երկրորդ տարբերակը, որի միջոցով կարելի է գտնել մարդկանց, դուք ֆիլտրում եք ըստ կրոնի, քաղաքական հայացքների, տարածության, եկամուտի մակարդակի եւ այլն։ Այս ֆիլտրները ըստ էության բան չեն ասում, երբ խոսքը գնում է գրավչության մասին։ Ասենք գրում եք, ուզում եմ 20 մղոն շարավիղով մարդ գտնեմ։ Բա եթե ինչ-որ մեկը ապրում է 21 մղոն ձեզանից հեռու, դուք այդ մարդու գոյության մասին երբեք չեք իմանա, քանի որ ֆիլտրը մինչև 20-ն է նայում։ Վիդեոն որ կար, ասում էր, որ լուծում այն է, որ հետևեք ձեր բնությանն։ Եթե դուք դա անեք, կտեսնեք,
թե այդ ձեր պահանջներից քանիսն են անմիջապես դառնում կամ ընտրական, երբ որ դուք գտնում եք այն մարդուն, ով գրավիչ է ձեզ համար, իհարկե լավ կլինի որ վիդեոն տեսնեք։ Igor, ձեզ human nature tends to be a self-fulfilling մի բան prophecy, and therefore we need to adopt an optimistic view մարդկային on people. բնությունը The world այն է, needs որ more radical thinkers and should strive to անհրաժեշտ include them է in ունենալ important decisions. անձիկ ովքեր Difference որ and կարող են weirdness can be valuable assets. Why wouldn't this work in successful relationships? How can the AI in these topics in consideration Մարդկային հարաբերությունները and բավական make բարդ some տերույթ proposals են completely out of the box? եւ շատ հաճախ երբեմն գրավիչ է դառնում այն, ով որ ընդհանրապես գրավիչ լինելու որևէ նախադրյալ չունի, երբ այդ տարօրինակության մեջ մարդիկ գտնում են հետաքրքրություն եւ այլն, ինչպես պետք է ԱԲ-ն արհեստական բանականությունը կարողանա լուծել այս հարցերը։ Եթե դուք գտնում եք, որ այս մարդը գրավիչ է, ԱԲ-ն իմանում է դրա մասին, հիշում է դա։ Եվ եթե հարց տակ, օրինակ ասեք, դուք արդյոք համարում եք այս մարդուն վստահելի կամ հուսալի, հարցին չգիտեմ։ Ինչպես կպատասխանի ԱԲ-ն, որովհետև երբ որ դուք ինչ-որ մեկին համարում եք վստահելի անձ, դա բացատրություն չունի, դա ինչ-որ գործոնների համադրություն է, որի արդյունքում դուք գտնում եք, որ այդ մարդը վստահելի է։ That would influence Yeah. who you find attractive. Why you trust this person? Ինչու եք վստահում կոնկրետ անձի։ Օրինակ հարցը։ Սա մեջ կա ինչ-որ գաղտնիք։ Երևի թե դա գարցե ձեր գենետիկական ընկալումներից, չգիտեմ, կամ ձեր գենետիկայից, կամ ձեր ապրած կյանքից, չգիտեմ ինչպես, բայց ինստինկտով, այսինքն բնազդաբար դուք միանգամից զգում եք, որ կարելի է մարդուն վստահել։ Եվ դուք փորձում եք ԱԲ-ին սովորեցնել, թե ում եք գտնում վստահելի։ Օրինակ, վերցնենք ստեղի լսարանը եւ փորձենք 5 րոպեանով վերապատրաստում անել, ցույց տանք իրենց լուսանկարներ եւ ասենք վստահում եք այս մարդուն, թե չեք վստահում։ Դրանից հետո մենք կարող ենք անմիջապես որոշել ովքեր են այս սենյակում բնական առաջնորդներ, լիդերներ։ Ինչու լիդերներ, որովհետև լիդերները սովորաբար այն մարդիկ են, ում վստահում է մարդկանց մեծամասնությունը։ Սա բավականին բարդ թեմա է, բայց ես միշտ փորձել եմ գտնել ինչ-որ լուծումներ, որոնց մի մասը արդեն սկսել են օգտագործել։ ԱԲ-ն աշխատում է եւ մենք կարող ենք գոնե կանխատեսել ով է այս սենյակում գոնե մարդիկ այդքան էլ անհոգ չեն այդ պատրաստ են համագործակցել էությամբ evident by characteristics such as blushing, the whites of our eyes, friendliness and the smaller brain. In light of this new view of human nature, we can and should radically reorient social structures away from the hierarchy and rules we're so accustomed to. So how can AI as a coach in social relationships Ինչպես in կարող coping է with these ԱԲ-ն human characteristics such as որպես blushing, the whites of our eyes and friendliness? ուսուցիչ հանդես տա կամ սովորեցնի մեզ լինել ավելի քաղաքավար, ավելի բարյացակամ, սովորեցնել մարդուն ատամներ լվալ, չգիտեմ, մազեր սանրել եւ այլն։ Երբ տեսնում ենք մարդուն, որը որ ասենք ժպտում է կամ հայացքը ներքև իջեցնում, մտածում ենք, որ այս մարդը կարող է վստահության արժանի լինել, երևի թե։ Բայց դուք նշեցիք նաև, որ մարդիկ իրենց էությամբ համագործակցող են։ Կա մեծ հույս այստեղ այս հարցում։ Մենք ապրում ենք անորոշ ժամանակներում։ Եվ կա այս հավիտենական հարցը, չարի եւ բարու եւ դրանց հավիտենական պայքարի, եւ պիտի հիշեք, որ մարդկանց մեջ բարությունը բխում է մեր էությունից, այսինքն ի վերջո մենք, քանի որ հասարակական էակներ ենք, սոցիալական էակներ ենք, մենք ի վերջո միտված ենք մեկս մյուսին օգնելու, ինչը նաև տեսնում ենք երբեմն, բայց ամեն ինչ հիշում եք Beautiful Mind ֆիլմը,
խումբը հաղթում է այն ժամանակ, երբ այն ինչ որ առաջարկվում է ծառայում է ոչ թե մի հոգու, այլ ամբողջ խմբին, աշխատում է ամբողջ խմբին ի նպաստ։ Եվ ասացի չէ, որ այն մարդկանց, որ ամենահաճախն են նշում, որ վստահել են, այդ մարդիկ լիդերներն են բնական, որովհետև մարդիկ սովորաբար վստահում են այդ առաջնորդներին եւ մարդը իր էությամբ հետևում է այդ բանաձևին, որի մասին խոսեցի։ Այսինքն իրենք օգնում են իրենց եւ օգնում են հետո դրանից հետո մեծամասնությունը։ Արշակին հնարավորություն տանք։ Արշակին հնարավորություն խոսելով։ Ներդրումների մասին ինչպես է վերջին գլոբալ տնտեսական ռեցեսիան փոխել ձեր ներդրումային ուղղությունները։ Արդյոք դուք հիմա կենտրոնում եք արագ ազդեցություն մեծ եկամտաբերություն, թե ԱԲ-ի ոլորտում ամեն դեպքում ուշադրություն եք դարձնում ներդրումներին։ Եթե ցանկանում եք ինչ-որ բան փոխել արմատական կերպով, պիտի նաև արմատական լուծումներ գտնեք։ Չեք կարող այդ դեպքում ներդրումներ կատարել միայն այն պրոդուկտներում, որոնք որ պատժամկետ փոփոխություն են ապահովելու կամ արդյունք։ Պիտի լուծումներ տակ, որոնք որ կարող են փոխել ոլորտների աշխատանքը, մարդկանց ամենօրյա կյանքը, ծառայությունների մատուցումը մյուս կողմից։ Ինչ է նշանակում սա։ Ինչ է տեղի ունենալու հաջորդը։ Մենք սովորաբար արագ ներդրողներ կատարող ենք եւ մենք փորձում ենք միշտ կանխատեսումներ անել, հասկանալ թե հաջորդ քայլը ինչ է լինելու։ Եվ այս պահը ստիպում է քեզ ավելի շատ մտածել այն ուղենիշերի մասին, որոնց պիտի հասնես կամ այն հիմնական կետերին, որոնց պիտի հասնես այս հատվածում, որպեսզի կարողանաս վերապրել։ Եվ այս գոյատևումը, վերապրումը դառնում է կարևոր գործոն որոշումների կայացման մեջ։ Պիտի ասեմ, շատ բան է փոխվել այն ուղղություններում, որտեղ մենք ներդրումներ ենք կատարում, բայց մենք ամեն դեպքում աշխատում ենք նաև ունենալ որոշակի ուղենիշեր եւ փորձում ենք գտնել Okay, and could you tell me a little bit about your incubator that has been launched that's just focused on AI? Բացվել, որի ուշադրության կենտրոնն է ԱԲ-ն եւ ԱԲ ոլորտի ստարտափները։ Խոսքը չի գնում միայն ինկուբատորի մասին, մենք աշխատում ենք Լոս Անջելեսի շրջանում եւ Երևանում։ Աշխատում ենք հետեւյալ կերպով։ Փորձում ենք գտնել այսպես հեղափոխական գաղափարներ ԱԲ ոլորտի համալսարաններում, դասախոսների միջավայրում, ԱՄՆ-ում եւ փորձում ենք այդ հեղափոխական գաղափարները եւ մարդկանց կապել Հայաստանում միջին օղակի, այսպես ասած, ինժեներների եւ տեխնիկների հետ։ Մարդկանց հետ, ովքեր որ կարող են իրագործել այդ մեր ամբարձ գաղափարները։ Սրա միջոցով նաև փորձում ենք աջակցել ուսանողներին, որպեսզի նրանք սկսեն աշխատել ընկերություններում, հայկական ստարտափ ակադեմիան կա, իրենց հետ ենք աշխատում ենք երեխաների հետ, բայց այս ամբողջ բիզնես մոդելի, տնտեսական մոդելի հիմքում ընկած է երկու մարտցամաքներին իրար կապելու, կամրջելու իրար հետ գաղափարը եւ տաղանդները կապելու իրար հետ։ Շնորհակալություն աշոտ։ Հարցս բոլորիդ է։ Կարող եք երկրագնդի վրա նշել այն կետերը, որտեղ որ ԱԲ-ն շատ արագ է զարգանում, ավելի քան մյուս տեղերը։ Ahmed, would you like to start? Ahmed, սկսեք։ Այո։ Ես կարող եմ հեշտությամբ նշել ոլորտները։ Մեկը առողջապահությունն է, որովհետև տվյալների տեսանկյունից ամենահարուստ ոլորտներից մեկն է, որտեղ ԱԲ-ն կարող է օգնել ֆինանսավորմանը, տվյալների մշակմանը։ Բայց ես կարող եմ դասակարգել ԱԲ լուծումները 3 մասի, 3 խմբի։ Հետո խոսենք նրա մասին։ ԱԲ-ն 3
դասակարգերի մեջ են գնում։ Մեկը դա վերլուծականն է, երկրորդը գործառնականն է, եւ երրորդը այսպես ասած կանխատեսողն է։ Այսինքն բոլոր հավելվածները, որոնք մշակվել են, երկրորդ կամ երրորդ դասակարգին են պատկանում։ Տվյալները ֆինանսական ոլորտում կամ ասենք վերլուծություն, ասենք ռենտգեն նկարների ընթերցում, ախտորոշում եւ այլն։ Քաղաքական որոշումների համար տվյալների վերլուծություն, սրանք բոլորը վերլուծականների օրինակներ են։ Եվ ըստ էության այս դեպքում մեքենան կատարում է վերլուծություն եւ տալիս է ձեզ հիմք մարդկային որոշում կայացնելու համար։ Երկրորդը դա գործառնականն է, երբ ասենք արհեստական բանականությունը աշխատացնում է կոնկրետ հոսքաշղթական, ասենք ռոբոտներին աշխատացնում եւ այլն եւ այլն։ Եվ երրորդ տարբերակն է, որ դուք տվյալներ եք տալիս եւ փորձում եք դրա հիման վրա կատարել կանխատեսում, պրոգնոզ, ինչ պիտի լինի վաղը, ինչպես պիտի զարգանա աշխարհը։ Եվ բոլոր տեղերում մենք ԱԲ-ն օգտագործում ենք։ Օրինակ նույն, չգիտեմ, զվարճանքի բիզնեսում, բջջային ցանցերում, երևի բոլորդ էլ գիտեք այդ ավտոնոմ ցանցերի մասին, բոլորս փորձում ենք հասկանալ, թե որտեղ են կոնկրետ խոչընդոտները, տվյալ տարածքի հասանելիությունը ապահովելու համար, ինչ որ ռադիոսիգնալները չեն աշխատում, ԱԲ-ի միջոցով հասկանում ենք լուծումներ են գտնում։ Մարդիկ, ովքեր ծանոթ են տեխնոլոգիաների, օրինակ ֆինանսական կամ առողջապահական ոլորտի տեխնոլոգիաները, այդ մարդկանց համար ԱԲ-ն կարող է լինել իրականում բավականին լուրջ աջակցություն եւ խթանիչ ուժ։ I will speak about medicine, particularly pharma, because when we started our company back in 2019, there were about 30 companies worldwide in AI in pharma. Right now, ընդամենը մի 30 ընկերություններ աշխատում մեր ոլորտում։ Հիմա արդեն թիվը 1000-ից անցել է, այսինքն ԱԲ-ի օգտագործումով տեղագործական ոլորտում այդքան տարածված չէր, հիմա շատ տարածում է գտել, որովհետև դա օգնում է ձեզ արագացնել որոշակի դեղերի ստեղծման գործընթացը։ Երբեմն ավանդական ճանապարհով 10 տարի է պահանջում, մինչև նոր դեղ է ստեղծում եւ հաստատվում։ Հիմա ԱԲ-ն կարող է հնարավորություն տալ արագացնել այդ process-ը։ Օրինակ, եթե գտնում եք այսպես վաղ փուլում տեխնացուների, սկսում ես արդեն լաբորատորիայում իրականացնել հետազոտություններ, պատրաստվում ես դրան։ I mean, data that you can use to predict or to find or to design some Կան նաև մեծ ծավալի տվյալներ, որոնք որ օգնում են ձեզ իրականացնել որոշակի վերլուծություններ եւ արդեն ստեղծել նոր մոլեկուլներ տեղերի համար, բայց հիմա գալիս ենք նույն հարցին, ինչքանով է որակյալ այն տվյալների շտեմարանը, որը դու ունես։ 2-3 տարի առաջ գրել եմ, որ մեր փորձարկումների կեսը, որոնք մենք իրականացնում ենք լաբորատորիաներում, հնարավոր չի անկախ կերպով կրկնել մեկ այլ լաբորատորիայում, այսինքն դուպլիկացիան հնարավոր չի, որովհետև շատ բան պայմանավորված են տվյալներով, որ կա այդ լաբորատորիայում, եւ մյուս հարցը այդ դեպքում դառնում է իսկ արդյոք վստահելի եւ հուսալի են այդ տվյալները։ Հիմա պիտի օգտագործենք նոր տեսակի ԱԲ-ներ, որոնք որ այդքան էլ կախված չեն տվյալների հավաքածուներից, տվյալներից եւ նրանց որակից։ Բնականաբար պիտի հաշվի առնենք նաեւ, որ որոշ մրցակիցներ կան, որոնք որ աշխատանքի ոլորտում փորձում են նաեւ նոր տեղեր մշակել եւ 3-5 տարի հետո երևի կարող եք լսել, որ շուկայում հայտնվել է նոր դեղամիջոց, որը որ ստեղծել է այդ ԱԲ-ն, բայց դա զուտ ԱԲ-ն չի, որտեղ դրա հետևում կա կանգնած մարդկային միտքը։ Ամենալավ մոդելներն ունենալու դեպքում, ամենալավ ալգորիթմներ ունենալու դեպքում էլ ձեզ պետք է թիմ, որը կարող է այդ ալգորիթմները ճիշտ օգտագործել եւ հետո նաեւ հղկել հասցնել այդ մոլեկուլներին։ Մոլեկուլները այնպիսի մակարդակի, որ դրանք իրարել են այն մոլեկուլները, որոնք ստեղծել է ԱԲ-ն եւ 3-5 տարի հետո արդեն նույնիսկ դեղերը, երբ որ հայտնվում են շուկայում, որոնք ԱԲ-ն է կարծես թե ստեղծել, իրականում դրա ետևում կանգնած է
մարդու միտքը։ Հեղինակը միևնույն է մարդն է։ AI is basically getting Ashot. everywhere in our life. AI-ը մեր կյանքի ցանկացած ոլորտներ թափանցում է։ Սկզբում ԱԲ-ն դա հիմնականում համակարգչային ծրագիր էր։ Հիմա մենք տեսնում ենք ԱԲ-ներ, որոնք ավելի, այսպես ասենք, մտնում են միջոլորտային տարածք։ Ֆիզիկա ԱԲ, քիմիա ԱԲ, դրոններ օգտագործում կամ ռոբոտոտեխնիկա, սրանք բոլոր այն ԱԲ-ներն են, որտեղ ձեզ պետք է, այսպես ասած, բազմա առարկայական գիտելիք։ Օրինակ, եթե աշխատում եք կենսատեխնիկայի ոլորտում, բիոտեխնիկայի ոլորտում, դուք պետք է ունենաք, ասենք, լավ պատկերացում ԱԲ-ի եւ կենսաբանության վերաբերյալ։ Չեք կարող ստեղծել լավ սենսորներ, եթե չգիտեք համակարգչային տեխնիկան, եթե չունեք ինժեներական հմտություններ եւ միտք։ Եվ գնալով ԱԲ-ն խաչվում է տարբեր ոլորտների հետ եւ նոր լուծումները ծնվում են հենց այդ ոլորտներից եւ ըստ էության սա փոխում է ամեն ինչ։ Բայց պիտի գնալ, այսպես ասած, կամաց քայլերով։ Igor, what's Igor. your hot spot? Որն է ձեր այսպես կոչված թեժկետը։ AI is helping us in ԱԲ-ները many օգնում են directions. մեզ շատ But ուղղություններով։ Բայց I'm honestly biased towards the ես ունեմ որոշակի emotions and and the relationships. հակվածություն զբաղվելու մարդկային էմոցիաներով եւ մարդկային հարաբերություններով։ Այն պահից սկսած, երբ ես սկսեցի Պանդորա ծառայություն օգտագործել իմ տանը, ես սիրում եմ օրինակ ջազ, բայց ոչ բոլոր տեսակի ջազեր։ Այսինքն տեսակներ կան ջազի, որոնք չեմ սիրում, կան ջազի տեսակներ, որոնք ես շատ եմ սիրում։ Այդ երաշտունը միասնորդ ասում էի, սա հավանում եմ, սա չեմ հավանում։ Պանդորան սկսեց մի քանի օր հետո նվագել ինձ համար այն ջազը, որը ես հավանում եմ, վայելում եմ, այսպես ասած, ըմբողջնում եմ։ Եվ I mean, I was actually sitting in your cafe and հիշում եմ, նստած էի կաֆեում, very attractive woman. սրճարանում, տեսա շատ գեղեցիկ, գրավիչ մի կին։ Later on as a scientist that my brain told me that I Հետո find գրանցեցի դա, որ instantaneously, right? And անմիջապես այդ կնոջը առաջին հայացքից գրավիչ գտա։ primary attraction. Եվ սա կոչվեց առաջնային գրավչություն, որը վեր է մնացած բոլոր գործոններից։ Can AI learn? Արդյոք սա հնարավոր է սովորեցնել ԱԲ-ին։ Արդյոք ԱԲ-ն կարող է այս նույնը սովորել, ինչպես Պանդորան սովորել է գտնել այն երաժշտությունը, որը դուք հավանում եք։ Եվ ես իրականում զմայլված էի այն հանգամանքով, որ ԱԲ-ն կարող է փոխել մեր կյանքը, ոչ միայն բժշկության ոլորտում, առողջապահության ոլորտում, որ կարող է կանխատեսել, որ դուք կարող եք, ասենք, մաշկի քաղցկեղ ունենալ, հետևաբար պիտի որոշակի քայլեր ձեռնարկեք, այլ նաև սոցիալական կյանքը փոխելով, ինչպես կարող է փոխել հասարակությունը ավելի շատ թվով մարդկանց դարձնելով երջանիկ։ Եթե աշխարհում դեն ավելի շատ երջանիկ մարդիկ, ես կարող եմ ենթադրություն անել, որ պատերազմներ չեն լինի։ Շնորհակալություն Իգոր։ Ավարտելու համար։ Վերջին հարցը։ Intelligence can be automated, but friendship, empathy and relationships Բանականությունը եւ խելքը կարելի է ավտոմատացնել, բայց ոչ հարաբերությունները, զգացմունքները եւ այլն։ Ինչպիսի հետևանքներ սա կարող է ունենալ կամ ունեցել է ձեր ոլորտային աշխատանքի վրա, ձեր ոլորտներում։ Մի քիչ փոխեմ էլ ձեր հարցը։ Չեմ կարծում, որ խելքը կարելի է ավտոմատացնել, մտավոր process-ը կարելի է ավտոմատացնել, միգուցե կարելի է կարգավորել ինչ-որ process-ների դեպքում, բայց եթե սա եք հասկանում ավտոմատացման տակ, ես միգուցե կհամաձայնեմ ձեր հետ, բայց միշտ կա, այսպես ասած, մեքենայական մակարդակ դրա վրա, որովհետև ԱԲ-ն ինչ է, սովորում է նրանից ինչ-որ տեղի է ունենում, հետո դրա հաշվին կարողանում է բարելավել process-ը և հետո իրականացնել
ողջամիտ կամ մտածված ավտոմատացում։ Եվ ըստ էության I think that emotions is the gap of knowledge Ես կարծում of who we really are. Maybe mentioning what you were saying, that we are just ձեր ասացի machines that are մենք էլ ենք working with our մեքենաներ, genetics, neurons, աշխատում ենք մեր you know, գենետիկայով, մեր history, նեյրոններով, memory, childhood, all պատմությամբ, these kind of things հիշողությամբ, combined մանկությամբ, together. It's extremely complex. Ուիզերն էլ So that we can see գիտելիքի someone and we feel that we like this պակասն են person, we դրացնում։ don't like this Տեսնում ենք person, մարդու or զգում trust ենք, this հավանեցինք, person, թե or we feel չհավանեցինք։ empathetic, or these kind of things. Կարեկցում But we ենք, թե cannot ոչ։ explain how this Բայց process կարողանում happens. բացատրել, թե այս So we call it գործընթացը emotions. ինչպես է We տեղի call it like, ունենում, դա I just անվանում get ենք the հույզ։ Այն ինչ որ vibe, չգիտենք, energy. ասում ենք vibe է, But էներգիա է, actually there's a լիցք է, very clear, հույզ է, բայց չէ՞ շատ հստակ complex thing that can be համալիր explained ինչ որ բան կա, on որ կարելի է multi-levels that can actually բազում be շերտերով enhanced by բացատրել։ AI. So I would still argue that Արհեստական AI actually at բանականությունում դա some կարող է point, at some ուժեղացնել ինչ որ level, մակարդակում։ can have this kind of emotions or empathy in a way that we Արհեստական already have it, բանականությունը but we կարող է just don't know how to explain it. And I այդ don't ամենը think we have the բացատրել։ time, but we can Ժամանակի discuss պատճառով հիմա afterwards. կանգնում։ Okay, thanks. And Ashton or Joaquim, Igor, any of you would like to comment on? Ով կցանկանար արձագանքել։ So, you know, I am slightly more skeptical Եվ փոքր ավելի կասկածով եմ վերաբերվում, what can be done with humans թե ինչ կարելի անել and to humans. մարդկանց I mean, մարդկանց about humans նկատմամբ, and what can be done to them. մարդկանց վերաբերյալ There's so much that can be engineered, շատ բան ինժեներիայով կարելի է whether it's անել։ good or bad, but Լավ թե around վատ, our բայց lives. մեր Today, կյանքում շատ բան կա։ algorithms can basically predict Այսօր our ալգորիթմները կարող desires. են կանխատեսել մեր Algorithms can basically ցանկությունները։ predict Ալգորիթմները այսօր կարող են what կանխատեսել, թե diseases ինչի we վանդություններ are ենք, more disposed վանդությունների ենք ավելի can basically where's the հակված, risk for us. որոնց նկատմամբ ենք ավելի At some խոցելի, point of ինչ time, իսկ կամ մեզ we are համար։ not far Ժամանակի away to engineering some of the ինչ-որ features պահի of դրությամբ human beings. մարդու And basically, ինչ-որ there are so many հատկանիշներ unknowns ինժեներիայով to կարողանում where են we are վերարտադրել։ going. Անհայտները, And if we անհայտ look փոփոխականները at բազմաթիվ human բազմաթիվ են եւ շատ։ Երբ մարդուն ավելի շատ դիտարկում ենք ֆիզիոլոգիական եւ կենսաբանական there's so տեսանկյունից, much that can be շատ engineered, բան ինժեներիայով կարելի է so much that can hacked in our brain. սարքել, Already ջարդել now, just մեր social ուղեղներում։ engineering. Տեսեք, I'm not talking սոցիալական about biology, ինժեներիա that is կարտնի մեզ դեռ So կենսաբանության there's մասին չեմ so խոսում։ many unknowns and so many Բազմաթիվ են question marks. անհայտները, բազմաթիվ են That հարցականները, what is actually friendship, ինչ է what is, ընկերությունը, ինչ է emotion, հույզը, is it արդյոք դա chemical reaction, քիմիական or is ռեակցիա է, it, թե some, I don't know, spiritual. որ հոգևոր There are many բան, question շատ marks, հարցեր կան, and հարցականներ կան։ there is a lot of philosophy Շատ է that has to catch փիլիսոփայություն է, up որը պետք է what's going on with us now. հասցնի այս մեր իրավիճակների Give հետևից։ answers Եվ դա պատասխաններ, where actually պատասխանի թե we are leading to as humanity. մարդկությունն ինչ ուղղությամբ է I don't ընթանում։ know whether AI is capable. Չգիտեմ, այսօր կարեստական բանականությունը կարող է, բայց երբ ասում ենք մարդկային կողմ, հույզեր, այլն, այդ բաները զուտ մարդկանց են բնորոշ, հետո կան ինչ-որ տեխնիկական բաներ, որոնք տեխնոլոգիային են բնորոշ, արհեստական բանականությունը։ Կարծում եմ գնում ենք այնպիսի ուղղությամբ, որում բոլոր այս բաները զուգամիջվում են։ Հաջորդը անհայտ փոփոխականներ կան, ասեք։ Well, you know, Շնորհակալություն։ when I was student 20 years Ուսանող ago, էի 20 տարի people առաջ, expected that մարդիկ ակնկալում են, որ նանոտեխնոլոգիաները, իսկ նանոտեխնոլոգիաները միտում էին, մոդային they էին expected ժամանակ։ that Որ nanotechnologies նանոտեխնոլոգիաները ակնկալում էին, որ բոլոր հիվանդությունները կբուժվեն նանոտեխնոլոգիաներով։ Հետո անցավ 20 տարի, տեսնում ենք, որ այդպես չէ։ Right now people think that Հիմա այն AI մարդիկ can մտածում են do արհեստական all the բանականությունը կարող է լիքը բան անել ապագայում, dramatically change. որ կտրականապես կփոխի մեր կյանքը։ Let's wait and see. Սպասենք, But տեսնենք։ I expect that Ես սակայն if you ակնկալում եմ, որ combine, եթե smartly combine the խելացի ձևով AI համադրեք with human արհեստական intelligence, բանականությունը մարդու it may բանականության help հետ, you to explore դա ձեզ deeper կօգնի some interesting topics. խորությամբ science, հետազոտել particularly in biology and գիտության, chemistry. This is, կենսաբանության, for example, քիմիայի what we are թեմաները, doing. մենք հիմա դա Trying ենք to անում։ explore chemical space Քիմիական deeper using Կան our ուսումնասիրություններ AI and մեր using արհեստական our բանականությամբ human եւ մարդու And I expect that բանականությամբ։ Ես probably ակնկալում եմ, after 10 years, որ երևի 20 10 կամ years, 20 տարի a lot հետո of topics շատ will ու շատ be թեմաներ explored using machine ուսումնասիրված learning կլինեն and մեքենայաուզուցմամբ, combination with human համադրելով դա մարդու բանականության հետ։ Thanks. And Igor, if you could quickly Իգոր, եթե կարող եք give me your last response. վերջին ձեր պատասխանը շատ կարճ։ I just want to say that
If we think Եթե about մտածում ենք the room of, the people who gathered in this room, հավաքվածների դալիճում ներկաների մասին եւ it ֆաստի started with մասին, the, ինչպես սկսվեց։ Ruben, Նուբարը, Արթուրը, ուրիշները thinking about this idea and Տածում էին այս bringing people գաղափարի together, մասին, and մարդկանց we համախմբում, have heard, ու them մենք say multiple լսել ենք times իրենք that բազմից էլ ասել, որ it's a network of people who trust each other. իրար վստահող That մարդկանց is the most important ցանց է, part. վստահությունն ամենակարևոր And I մասն է։ think Եվ ես that, կարծում in addition to this naturally happening and people այս ամենի gravitating, բնական ձևով տեղի together ունենալուց towards զատ, որ մարդիկ those thought գալիս են leaders, դեպի այդ մտքային առաջնորդները, մտքային գրավիտացիայով, մենք կարող ենք արհեստական բանականությունը even today, անգամ այսօր to կիրառել pursue the goals which are in front of հետամուտ us. լինելու մեր առաջ դրված Ruben spoke նպատակներին։ about Sardarapati, Ռոբենը խոսեց etc. Սարդարապետի What are the գաղափարի solutions? մասին, What are այսինքն the ինչ challenges? What are the մարտահրավերներ things կան, we want to ինչ solve? We can ուզում use լուծել, AI կարող ենք today արհեստական to group բանականությունն people այսօր էլ around those topics and solve them օգտագործել more մարդկանց այս efficiently. թեմաների շուրջ համախմբելու համար, նույնիսկ այսօր, հա մենք Okay, գիտակցենք, որ դա thank you, կարող է շնորհակալություն։ So, to conclude, I wanted to quote Mr. Harari's biggest message for the future working society. Is that we should develop and research our minds as much Պետք է as մեր AI. մտքերը So I արհեստական want to finish this բանականության panel չափ discussion in հետազոտենք these եւ words. Let's զարգացնենք։ harness AI to help us with the Օգուտ research of կարենք human արհեստական mind and retain all the բանականությունից features of մարդկային human միտքը հետազոտելու characteristics եւ as մարդու most բոլոր valuable, պատմությունները precious of humankind as պահպանելու they are. համար, դրանք շատ թանկագին I են եւ remember թանկարժեք մեզ the համար։ opening speech Հիշում եմ and the բացման closing ելույթը եւ remarks of փակման faith, hope, and ելույթը, love. հույս, And I հավատ think եւ սեր։ that as we have our theme here, we can add trust. Թեմային կարող ենք ավելացնել վստահություն, շնորհակալություն։ I would like to thank the moderator Շնորհակալ եմ and the speakers for վարողին, sharing diverse բանախոսներին, perspectives on artificial արհեստական intelligence. բանականության վերաբերյալ It was very տարբեր տեսանկյուններ interesting ներկայացնելու to համար շատ learn հետաքրքիր how եղավ AI is silently իմանալ թե entering արհեստական into our բանականությունը lives. ինչպես է լուր թևակողում մեր կյանքը։ To deliver his Արհեստական բանականության արդյունքներով հաղորդակցային ցանցերի հաջորդ սերնդի կատարելագործում։ Դոկտոր mostly Ռինս call him հիմնական Chuck բանախոս, Madera. բայց իրեն մենք հիմնականում Dr. Չակ Matera Մադերային has կամանում։ nearly 40 Դոկտոր Մադերը years մոտ of 40 leadership տարվա առաջնորդական experience. փորձ ունի Currently, he is the ներկայումս։ CEO and the Խավոր chair of գործադիրներն է Coherent, a Coherent-ի, company which այդ ընկերությունը empowers market innovators շուկային to օրերներին breakthrough թույլ է products. տալիս Without բեկումնային further ado, ապրանքներ I would like to invite to the ստեղծել։ stage Dr. Matera. Դոկտոր Մաթարայինը հիմա հրավիրում բեմ։ Okay, let's try. Okay, good morning. Բարի առավոտ։ Good morning. Բարի առավոտ։ Thank you very much, Շատ Liana. շնորհակալություն։ Good morning, everyone. Բարի առավոտ And welcome բոլորին, բարի to day գալուստ։ 2. Այսօր I'd like to երկրորդ օրն express է։ my sincere thanks to Սրտագին Armin շնորհակալություն եմ հայտնում and Արմենին, to Andre, Անդրեին, Ruben, Ռուբենին, Arthur, and Nubar as the FAST Board of Արտուրին Trustees, Նուբարին, and հոգաբարձուների, all of those at FAST ֆաստի հոգաբարձուների խորհրդի անդամներին եւ ֆաստուն բոլոր նրանց, ովքեր բարի են հոգատար այս այցի The last 2 առաջին days and nights երկու have օրերին been եւ filled with conversations երեկոներին between բազմաթիվ those who զրույցներ are ենք mindful ունեցել նրանց of the հետ, ովքեր past, a գիտեն rich history that անցյալի is մասին, Armenia, Հայաստանի while հարուստ keeping your collective պատմություն, insights բայց միևնույն ժամանակ and հավաքաբար course set on the future մտածում ենք եւ through your կենտրոնացած ենք intended ապագայի collaborations վրա and reconstruction մեր of a նախատեսված thriving global community. համագործակցություններով գլոբալ Thank you very much աշխույժ for your համայնքի vision մաս of a լինելով global հանդերձ շնորհակալ ենք, innovation որ forum. գլոբալ նորարարության Here at ֆորումի the crossroads of տեսլականը yesterday իրագործեցիք երեկվա, այսօրվա and եւ tomorrow. վաղվա այս խաչմերուկի տեսքով։ I am humbled to have been invited Ուրեմն to մեծ be in պատիվ է, the որ midst ինձ of so հրավիրել many են that have accomplished so much, ներկա լինելու շատ and in some մեծ cases արդյունքների with very հասած few resources and մեծաթիվ against մարդկանց daunting հետ, odds. մարդիկ ովքեր To share the stage շատ քիչ during these ռեսուրսներով 2 արել են days անհավանական and այս nights, երկու giants. օրերին մենք այստեղ ենք հսկաների, տիտանների հետ։
Before I start, I would like to Նախքան thank սկսելուց God for շնորհակալ ordering եմ my steps over my Աստծուն, nearly 70 years որ 70 in which I have տարիների witnessed ընթացքում deep ուղղորդել է and իմ profound change. ընթացքը եւ սականատես եմ եղել խորը եւ հիմնահատակ I'm humbled to be փոփոխությունների։ able to Մեծ share պատիվ է, որ briefly կարող about եմ my journey համառոտ պատմել իմ and especially ճանապարհորդության to tell the մասին, story հատկապես որ of կպատմեմ the extraordinary company and հարտարոց extraordinary ընկերության people that պատմություն, I lead. հարտարոց մարդկանց պատմություն, ում հետ Coherent has been a ես առաջ pioneer նշում։ for over Coherent, 50 years. ավելի քան 50 տարի է And ինչ before I tell you about what we առաջատար է, do նախքան and մեր how it գործունեության connects մասին to the պատմելը AI եւ թե theme ինչպիսի of կապ ունի this դա forum, արհեստական please allow me բանականության to հետ, tell you briefly նախ համառոտ about myself. պատմեմ դա թույլ կտակ իմ մասին։ Can you go back to the previous slide, please? Okay. I was born in Providence, Rhode Island, Ծնվել եմ Ռոդ close Այլանդի to Boston, Պրովիդենս քաղաքում, into a Բոստոնի second մոտակայքում, generation Italian-American family իտալա-ամերիկյան and neighborhood ընտանիքի that երկրորդ also սերնդի included a ներկայացուցիչը small մեր corner թաղամասում մի of the փոքրիկ Armenian-American անկյունում diaspora. ամերիկահայ Now I would like Սպիրկի to turn ներկայացուցիչներ to կային։ some introductory remarks Հիմա I ներածական մի քանի prepared խոսք, որը especially for պատրաստել today. եմ հատուկ այսօրվա համար։ Before starting my career, Որքան I իմ կարիերան studied in սկսել college and ես graduate սովորել school եմ for 10 years. քոլեջում եւ Focusing on մագիստրատուրայում 10 analytical տարի զբաղվել chemistry, վերլուծական biochemistry, քիմիայով, and կենսաքիմիայով organic եւ and օրգանական inorganic ու ոչ chemistry. օրգանական And I was քիմիայով, especially interested in հատկապես laser հետաքրքրված էի spectroscopy of the լազերային structure, bonding, and սպեկտրոսկոպիայով, functional properties of Yes. small molecules փոքր with մոլեկուլների ֆունկցիոնալ interesting հատկանիշներով, properties, որոնք ունեն including հետաքրքիր proteins and cell հատկանիշներ, membranes սպիտակուցներ եւ that could ultimately have բջջաթաղանթ, profound որը effects կարող է on մեծ large ազդեցություն systems. ունենալ խոշոր համակարգերի վրա, մեծ From համակարգերի atoms վրա, to systems ատոմներից has been a մինչև common համակարգեր, theme այդպիսի of my ընդհանուր career. թեմա է եղել, կարմիր գիտել է I then եղել իմ joined կարիերայում։ AT&T Հետո Bell Laboratories AT&T Bell and learned about լաբորատորիաներում novel աշխատեցի, materials իմացա նոր in the նյութերի մասին, semiconductor laser devices that կիսակոնդուկտորային could be լազերային fabricated սարքերը, from որոնք կարող են դրանցից and which were at the արտադրվել։ core of AT&T's AT&T fiber optic communication network օպտիկա and still մանրաթելային are today. հաղորդակցային ցանցերի առանցքն են Over the մինչ օրս։ next 20 years, Հաջորդ I 20 dedicated տարիները myself to the second chapter զբաղվեցի of my career կարիերայիս and երկրորդ assumed փուլով, leadership positions առաջ for the նրտական development and պաշտոններ manufacturing զբաղեցրեցի of semiconductor lasers. կիսահաղորդչային լազերանների In արտադրության ոլորտ 2003, I suddenly 2003-ին ես lost my job հանկարծ along with կորցրեցի 1 million other աշխատանքս people 1 միլիոն այլ մարդկանց հետ միասին as a result of the global telecom Կամերավորված market հեռահաղորդակցության imploding due in համաշխարհային part to շուկայի temporary overinvestments. պայթյունով ժամանակավոր կերներդրումների Nevertheless, during պատճառով those 20 years, I Այդ worked տարիներին with սակայն ես industry աշխատել եմ pioneers ոլորտի at a առաջամարտիկների tireless հետ pace and was անխոնջ filled with եւ enthusiasm. լի էի խանդավառությամբ Just so grateful to have been a Շատ երախտապարտ եմ, participant, որ and I would մասնակից էի observe եղել եւ ես that տեսնում էի, որ enthusiasm խանդավառությունը creates success. ստեղծում է հաջողություն I learned a lot Ես about շատ բան materials, իմացա նյութերի networking, մասին, and lasers, ցանցերի եւ oftentimes summed լազերների up into one word Այդ ամենը called կարելի է photonics ֆոտոնիկա, մեկ or բառով optoelectronics, կամ as օպտոէլեկտրոնիկա, well ինչպես as the նաեւ core elements of AI. հայաստական բանականության I learned հիմնական about myself բաղադրիչները ես իմացել էի and շատ about a բան իմ collection մասին, of thousands of extraordinary հազարավոր people. արտառոց I believe մարդկանց just like մասին many of you եւ who are here նրանք, ինչպես today, ես շատերն այսօր aspiring to change the world. ցկտում են փոխել աշխարհը դեպի լավը։ I had become a board member of 26 Դարձել եմ Incorporated, a small entrepreneurial Six company, in Incorporated 2000. փոքր ընկերության խորհրդի անդամ And then 18 years 2000 ago in թվականին 2004, I Ասոտարյան joined to help 2000 diversify and grow the company. 14 թվականից 2016, I became մասնակցեցի the third ընկերության CEO of the աճի company գործընթացին with a 16 clear ընթացը vision and առաջին mission գլխավոր գործադիր and a growing տնօրենը reputation as մեր status quo առաքելությունն էր disruptors խաթարել and an ability to status absorb quo-ն and եւ integrate people with different talent and ներգրավել cultures. տարբեր We acquired տաղանդների եւ over 20 մշակույթների companies տեր in the մարդկանց last 20 20 years. ընկերություններ ենք գնել վերջին With our last 20 acquisition of տարիներին Coherent, Coherent-ը մեր վերջին գնումն էր the industry's gold standard of laser ոլորտի լազերային technology, տեխնոլոգիայի we ոսկյա adopted the name ստանդարտով Coherent մենք because it Coherent reflects best անունը who we վերցրեցինք, are քանի որ դա լավագույնս and what արտացոլում է we've մեր been doing. էությունը, what we մեր գործունեության still բնույթը aspire to եւ do մեր best. ոլորտային Coherent նկարտումները։ means Coherent bring things together. նշանակում է ամեն ինչ միավորող։ In this morning's presentation, I hope to Այսօրվա show you that պրեզենտացիայի there's a ժամանակ vital ուզում եմ connection ներկայացնել between կենսական hardware կապը that are made up տեխնիկայի, from atoms hardware-ի, որն that can be ատոմներից է tailored to generate կազմված, photons, կարող է which are ֆոտոններ the basic ստեղծել, carriers որոնք of information Հեկատվության and the հիմնական basic element կրիչներն of են nature. եւ բնության հիմնական I will give տարրը։ you a few examples Դրանց of how միջև Coherent մի քանի is օրինակով an կբացատրեմ, թե AI Coherent-ը enabling ինչպես է company, AB-ն but I will հնարավոր say up դարձնում։ front that we are Իսկ not սկզբանե an կասեմ, որ AI մենք company. արհեստական բանականության ընկերություն չենք։ Although we are increasingly deploying Թեպետ AI ավելի շատ ենք for AB our կիրառում system մեր service business,
համակարգային սպասարկման բիզնեսի մեջ, որպեսզի մեր հաճախորդներին օգնենք արտադրողականության բարձր մակարդակ պահպանել, պատմեմ մեր շուկաների, մեր բիզնեսի մասին, խոսեմ մեր աճի հետագծի մասին եւ թե ինչպես կարող ենք աշխարհն ավելի անվտանգ, ապահով, ավելի արդյունավոր դարձնել։ Դա է մեր առաքելությունը կամ մեր նպատակը։ Եվ վերջում ներկայացնեմ քաղաքացիական դասեր, վերջին 50 տարիների դասեր, ամբողջ ժամանակ ես մնացել եմ սովորող։ Ուսանող։ Նախապես շնորհակալ եմ ձեր համբերության եւ հետաքրքրության համար, կներեք, որ որոշ սահիկներ շատ հարուստ կլինեն նյութով, բայց մենք տեխնոլոգիական պրոգրեսիայով աճող ժամանակներում ենք ապրում, փորձեմ ժամանակի մեջ տեղավորվել։ Ասել է, որ ամբողջ առաջընթացը կախված է ոչ խելամիտ մարդկանցից, ովքեր ունեն գաղափար։ Իսկ որտեղից են գալիս գաղափարները, որտեղ են դրանք ծնվում։ Հետաքրքրասիրություն, երկխոսությունը միգուցե բավարար չեն, բայց դրանք հաստատ անհրաժեշտ ներդրումներ եւ հումքեր են։ Թերևս այս գաղափարը ճիշտ ժամանակին նպաստեց, որպեսզի արդիականության, որպեսզի մոդեռնայում մարդիկ կարողանան պատվաստանյութ մշակել, որպեսզի աշխարհը վերադառնա բնականon ունի։ Երախտապարտենք եւ եկեք ինձ հետ միասին բոլորս ծափահարենք դոկտոր Աֆեյանին եւ իր հետ համագործակցողներին ամբողջ աշխարհում, որովհետեւ նրանք աշխարհի համար կարևոր գործ են արել, ծափահարենք իրենց մոդեռնայի ստեղծողներին։ Okay, thank you very much. Now let's explore the big idea that connects Ինչն է ֆոտոնիկան կապում արհեստական բանականության հետ։ Անցնենք հաջորդ պրեզենտացիային։ Now I've been focused on just a few Ես big ընդհանուր մի քանի ideas գլոբալ I've laid out in գաղափարներ this եմ այստեղ slide. ներկայացրել։ Coherent is a leader in photonics Ֆոտոնիկայի technology that's used for տեխնոլոգիայի communications. առաջատար է, դա օգտագործվում է հաղորդակցության, կոմպյուտերների Our customers are in the մեջ մեր business of հաճախորդները information, տեղեկատվության, data տվյալների transmission, հաղորդման, storage and processing. պահպանման, մշակման բիզնեսներով Here's են a good զբաղվում։ example of the Վառ basic օրինակ elements on the left that ցախ enable կողմում հիմնական AI տարրերն, որոնք world that թույլ են many of you տալիս are experts in, արհեստական which drive new բանականության demands on the աշխարհում hardware բավարարել to տեխնիկական satisfy սարքերին requirements for higher ներկայացնող նոր speed, պահանջները lower ավելի power արագագործ consumption, սարքերի greater համար, capacity at the ավելի same քիչ cost, էներգատար, նույն ինքնարժեքով and ավելի other functionalities մեծ կարողություններ still to come. սպասարկելու եւ այլ ֆունկցիաներ կատարելու համար։ For Coherent, our world Coherent-ի is on the left, բարակայում մեր աշխարհը ցախ կողմում է, ցախ focused կողմում է։ ultimately on Ի the վերջո elements of atoms, կարևորվում են electrons, and ատոմներ, photons, էլեկտրոններ եւ the work of ֆոտոնները եւ which նրանց աշխատանքը and կոմպյուտերի inspirations were ոգեշնչումների deriving all the շնորհիվ way է from the early to the mid-50s. 50-ականներից մինչ օրս այս ամենը հնարավոր եղել է։ Ես միջերոց հենց այն ժամանակ էլ ծնվել եմ։ The concept of artificial Արհեստական intelligence, բանականությունը, including by Shannon, հասկացությունը, a very famous Bell Labs pioneer, Լաբզի also got հեղինակներից started around մեկն է 1956. առաջ քաշել 1956 թվին, երբ at a seminal meeting at Dartmouth ծնվել եմ University. Դարտմութի համալսարանում ժողովի ժամանակ այդ գաղափարն առաջին անգամ ներկայացվեց։ Turning to the next slide, please, if you would. So turning now to Քրում անցնեմ what's here today, what's next, and այսօրվա what's beyond. իրականությանը, I'd like to summarize the Վաղվա framework and scale of ապագային եւ Coherent today as we invest, վաղվան manage, and հաջորդող grow by զարգացումներին։ bringing those ideas to Մենք the real ներդրումներով world. ապահովում ենք աճ եւ այս գաղափարները We բերում իրական participate at աշխարհին, մենք various մասնակցում ենք levels of տարբեր integration in four ինտեգրման primary մակարդակների markets: 4 հիմնական industrial, շուկաներում, արդյունաբերական, հաղորդակցային, electronics, and էլեկտրոնիկայի եւ instrumentation. գործիքային։ Those markets are Այդ over շուկաները $50 billion ավելի in քան 50 size միլիարդ today, դոլարի ծավալ ունեն and այսօր։ experts expect Գործագետներն that ակնկալում we են, should որ expect them to grow դրանք by կաճեն double in the next 5 կրկնապատկվեն years. հաջորդ 5 տարիների ընթացքում։ We have great competitors, Մեծ մրցակիցներ ունենք։ great customers, but great Հարակապ competitors. հաճախորդներ, So բայց it's նաև մեծ generally important մրցակիցներ, that we ուստի շատ think կարևոր է slowly, դանդաղ but act quickly. մտածել, բայց արագ գործել։ As a technology-enabled company, Տեխնոլոգիայով it's worth noting աշխատող we ընկերության now համար have over 4,000 այսօր մենք engineers and 4000-ից ավելի scientists ինժեներ եւ գիտնական employed ունենք։ across the business Մենք units աշխատում and են product տարբեր lines, բաժիններում a ըստ պրոդուկտային գծերի, multidisciplinary բազմամասնագիտական մոտեցմամբ, innovation. նորարարության նկատմամբ։ If you would turn to the next slide, Անցնենք please. հաջորդ սայքին, խնդրեմ։ In the next slide,
Հաջորդ I'd ցայիկը like to point out on the right-hand աճ side կողմում ուզում the ներկայացնել, levels of որ integration that we have in the մեր company from the գերության bottom. ինտեգրման Base, from մակարդակները materials, նյութերից, to բազայից components that we մինչև make from the բաղադրիչներ, materials, որոնք մենք այդ նյութերից արտադրում ենք, մինչև that we make from the նյութեր, components, որոնք and արտադրում ենք ultimately the բաղադրիչներից systems եւ վերջո that we make, համակարգեր, որոնք մենք ստեղծում ենք from the օգտագործելով subsystems. այդ You can see ենթահամակարգերը a snapshot of our 10 and 20-year growth 10-20 տարվա մեր trajectories աճի հետագիծը and these four levels of integration ինտեգրման over 4 time that we've been մակարդակները adding ժամանակի as մեջ we've ենք done ավելացրել acquisition and subsequent investment. հետագա ներդրումները կատարելու From համար our first year of operation Ըստ in առաջին իսկ տարվանից 1971, when we had թվականից only $69,000 in annual sales, $69,000 տարեկան վաճառք ունեինք we have fostered a culture of curiosity որդեգրել ենք հետաքրքրասիրության and մշակույթ եւ whereby նորարարության our մշակույթ founder, Dr. Carl Johnson, taught us that the only hurdles we have to միակ overcome ոչնդոտը, որը the պիտի limits of our հաղթահարենք, մեր երևակայության imaginations սահմանն and է the quality եւ of our մեր materials. նյութերի որակը։ Let's turn to the next slide. Անցնենք հաջորդին։ If you look across these four major Դակին markets that 4 I talked հիմնական about շուկաները, earlier, որոնց մասին ավելի վաղ you can խոսել see ենք, տեսնեք, that we are addressing որ and enabling and underpinning հնարավոր ենք դարձնում life-altering markets and applications կարևորագույն Many շուկաներում of կարևորագույն are at the ծրագրեր, core of a digital transformation, ապլիկացիաներ, որոնք թվային վերափոխման AI համար adoption, կենսական նշանակություն ունեն growth of արհեստական machine բանականության learning, ներդրումը, մեքենայի deep ուսուցման, learning, աճի as խոր well as ուսուցման համար, AR ինչպես նաև and the metaverse. մետավերսում If I just ծառայությունների quickly ներդրման cast my eyes համար։ across the Այսպես page, արագ անցնում if you եմ look, վերվար first of all, the սահիկը, largest part of our business տեսեք today հիմնական is մասը մեր բիզնեսի communications. այսօր հաղորդակցությունն է, օպտիկական եւ անմալուխ հաղորդակցությունը, Provide key components հիմնական to բաղադրիչներն enable ենք the մատակարարում, entire որպեսզի global optical communication network. օպտիկական հաղորդակցության We համաշխարհային have ցանցը աշխատի, technologies that are underpinning the տեխնոլոգիաներ automotive market, both for manufacturing եւ and արտադրության for համար enabling both եւ empowering and արտադրությունը enabling հնարավոր navigation. դարձնելու եւ Whereas նավիգացիայի in the industrial համար, world, երկարությունաբերական we're a աշխարհում մենք leading supplier of հիմնական laser-based մատակարարն ենք technology for լազերահենք materials processing. տեխնոլոգիաների, նյութերի մշակման լազերային It's now տեխնոլոգիաների getting հիմնական to մատակարարն adopt ենք եւ AI հիմա նոր այդ for the ոլորտում benefit սկսում են արհեստական of բանականություն improvements ներդնել, in բարելավելու sustainability, համար եւ circularity, կայունության, շրջանային and in տնտեսության life sciences, համար we are կենսագիտության a key ոլորտում provider մենք of հիմնական medical diagnostic lasers, optics, ընկերությունն ենք, որը electronics. բժշկական ախտորոշման In լազերներ, fact, we լազերները are the մատակարարում, largest provider of components for PCR testing, PCR տեստավորման and I'm quite proud over the last բաղադրիչների խոշորագույն մատակարարն ենք եւ our հպարտ եմ, որ employees' վերջին abilities to be տարիներին able մեր to ramp աշխատողները and keep կարողացել են with the requirements of շատ the արագ world. բավարարել աշխարհի փոփոխվող պահանջմունքները։ Finally, if Եվ you look վերջում, to the right, աջ կողմում we also have been working with leading companies to adopt աշխատում ենք laser առաջատար ընկերությունների technology հետ, որպեսզի լազերային for 3D տեխնոլոգիան sensing, կիրառենք 3D which եւ have been երրաչափ deployed սենսորների now համար։ in Այսօր smartphones. արդեն շարժակ And I'd like խելացի to հեռախոսների մեջ turn կան, to the next slide. անցնում հաջորդ սահիկին, You can see որ տեսնեք an example օրինակը on the left-hand side ցախ կողմով տեսեք of a 3D sensing երրաչափ սենսորի image նկարն of է, a face. And if you look դեմքը inside եւ ներսը the mobile handset, շարժական you սարքի, would find բջջային if you took սարքի it apart, ու քանդեկային semiconductor lasers կգտնեք ներսում կիսահաղորդչային լազերներ, որոնք մենք ենք which are արտադրում, used to որոնք generate օգտագործվում են a facial depth map. դեմքի ճանաչման քարտեզ պատրաստելու համար։ Սարքի ներսում Using our customers, մեր not us using, but our հաճախորդները, ոչ թե մենք customers մեր using հաճախորդներն օգտագործում են իրենց AI, machine արհեստական learning, their բանականությունը, electronics, մեքենայի their ուսուցումը, software, their programming էլեկտրոնիկան, allows them սոֆթվերը, to create ծրագրերը, դրանք հնարավորություն են a տալիս depth map and compare it to խորության the քարտեզ original standard. պատրաստել եւ օրիգինալի հետ համեմատել հեռախոսի This biometric տեղադրման facial recognition is at պարամետրերով։ least Կենսաչափական one order of ճանաչման magnitude greater այս in security than fingerprints. ֆունկցիան թերևս And if you look անվտանգության to the առումով right-hand ավելի side, you'll see an էական է, քան example մատնահետքը։ of one Աջ of our կողմում տեսեք մեր semiconductor laser կիսահաղորդչային fabs. լազերային And արտադրություններից մեկն է։ this Այս semiconductor fab is located in կիսահաղորդչային Texas. արտադրամասը գտնվում է And again, Տեխասում even though we're եւ not թեպետ involved in մենք any of the algorithms of the ալգորիթմներով electronic processing, էլեկտրոնիկայով this չեն technology զբաղվում, այս took us over տեխնոլոգիան 5 years to որի կան develop 5 տարվա and ընթացքում deploy, ենք and is now մշակել, also ներդրել եւ being developed հիմա and qualified for automotive applications, ավտոմեքենաների մեջ for էլ է LiDAR, for օգտագործվելու ranging, for safe driving. ապահով Also վարելու used in ծառայությունների conjunction մեջ, and ինչպես նաև
by our customers with AI. համակցվելու արհեստական բանականության հետ։ Let's look at another part of our Դիտարկենք մեր business բիզնեսի today. մեկ այլ Turning to this slide, Հանցենք this slide shows այստեղին այստեղ the growth in the traffic երևում է on the left-hand տրաֆիկի side աճը of one of the ցախ largest կողմում, տեսեք, data center operators in the world. տվյալների հիմնական կենտրոններից On the մեկն է right-hand աշխարհում, side, որ աճ կողմում We աճ can կողմում see տեսնում ենք that the substantial growth in the traffic itself տրաֆիկից ավելի էական աճը։ is coming from the Պայմանավորված է adoption նրանով, որ of machine learning ներդրվում է մեքենայի and ուսուցումը, AI and արհեստական our բանականությունը, optoelectronic transceivers that incorporate optoelectronic lasers, optics, and electronics սարքեր, լազեր, that enable էլեկտրոնիկա եւ fiber օպտիկա, optic որոնք communications inside օպտիկա մանրաթելային հաղորդակցություն հնարավոր են դարձնում տվյալների or enabling խոշոր all of this to կենտրոնների happen. ներսում եւ կենտրոնների միջև։ Our customers continue to rely on advances in technology that we're Տեխնոլոգիաների investing in, զարգացումների վրա են հենվում։ our own innovations, Մենք and նորարարություններ ultimately ունենք higher եւ speeds and higher performance ավելի մեծ to enable արագությունների, these կատարողական digital ավելի բարձր platforms ցուցանիշների, թող այն նոր հարթակները հնարավոր դարձնելու համար հիմա կտեսնենք այդ հարթակները։ Okay. If you look inside a very large data center, Հետատվյալների խոշոր we are կենտրոնի then one inside, ներսը նայենք, then you look ներսում inside եղել եք թե չէ, եթե the ներսը inside, նայեք, ներսի you'll ներսը, see տեսնեք evidence of our value proposition, մեր which is the ծառայությունները եւ design մեր and ապրանքները։ precision manufacturing of the semiconductor Իսկ lasers, հաղորդչային լազերի the նախագծում discrete եւ optics, ճշգրիտ արտադրություն, and the դիսկրետ electronics օպտիկա to եւ complete էլեկտրոնիկա, the որոնք integration ամբողջացնում են into a ինտեգրումը small form factor module, փոքր which ֆորմայի gets ֆակտորային deployed and մոդուլով, mounted որը on site տեղադրվում է on top of boards inside the data center, which տվյալների ultimately կենտրոնի ներսում transmit and receive information. եւ տեղեկություններ Okay, let's go to the հաղորդում next slide. եւ ստանում։ Հաջորդ ցայկը։ Taken in totality, we make related products for undersea, Ակից long-haul, ապրանքներ են cable կատարում TV, wireless, and data Ֆորջերիա centers, as we allow our Ալֆային customers to կենտրոնների hook up to տվյալների the հաղորդչային world. համակարգերի համար These 10 այսպիսով մեր billion devices հաճախորդները which are կապվում են hooked up աշխարհի 10 today միլիարդ սարք է as part այսօր of the միացած Internet of Things իրերի is expected ինտերնետ to grow կոչվածին, exponentially. ակնկալվում է, որ դա երկրաչափական Please turn to the պրոգրեսիվ next slide. կաճի այդ թիվը։ Today, AI is critical to all aspects of communication systems through the life cycle of the network, Ցանցի from planning ամբողջ and building, կենսացիկլում and in նախագծումից operations where կառուցումից AI մինչև is used to շահագործում, որտեղ dynamically ԱԲ-ն optimize performance of the դինամիկորեն network օպտիմացնում է to ցանցի monitor and աշխատանքը, maintain certain կատարում phases. մոնիտորինգ, որոշակի փուլերի So critical պահպանություն։ is AI that ԱԲ-ն այնքան 78% կարևոր է, որ of CSPs CSP-ների surveyed by a major 78%-ը market research firm have հետազոտության highlighted շրջանակում AI as a key նշել է, որ priority. ԱԲ-ն հիմնական Let's turn to գերակայությունն the է։ next slide now as I keep the pace to finish on time. Ասեմ In ժամանակին the next few ավարտել minutes. մի քանի րոպեի Let's ընթացքում now look դիտարկենք to the next slide. հաջորդ սահիկը։ And turning to this slide, we can see the Այստեղ exponential տեսնենք growth in traffic տրաֆիկի երկրաչափական has պրոգրեսիվ relied on աճը, որի inside this footprint, Ինքում not հասա only on consumer ոչ services, միայն but also սպառողական this especially ծառայությունների for համար, machine այլ learning. հատկապես մեքենայի ուսուցման։ This network maintenance and self-optimized networks Այս is both time-consuming ինքնաօպտիմալացվող and costly, տարբերակը gets more challenging ժամանակատար with է the եւ adoption ծախսատար եւ of սա AI. բարթանում է So ավելի է the բարթանում challenge արհեստական for բանականության dynamic ներդրման access պայմաններում։ point failures, Դինամիկ dynamic, մատույցի կետերի ձախողման դժվարությունները կամ yeah, խափանման that's դժվարությունները։ great. The challenge is to Դժվարությունն self-optimize է, որ network and ցանցերն solution or AI-based ինքնաօպտիմալացվեն, solutions. ԱԲ-ի հիման վրա աշխատող Turn to the next slide, լուծումներով։ please. Okay, let me get to this slide. Now, the upcoming 6G Սպասվում է networks of the 6G future, ապագայի ցանցերի and ներդրումը։ which will come about inside this next Կլինի decade, հաջորդ promise տասնամյակի seamless ընթացքում connectivity խոստանում among the են human world, անխափան the digital world, կապակցություն մարդկային and the աշխարհի, physical world. թվային աշխարհի Please go եւ forward, if you ֆիզիկական աշխարհի։ Դա իրենց Please go forward. խոստում է Please go forward. առաջ։ Okay, thank you. And the digital world and the physical world Թվային եւ together ֆիզիկական form a աշխարհները metaverse. միասին մետավերս Just կձևավորեն, like Industry 4.0, ինչպես 6G wireless will count on Industry AI 4.0 intelligent հայեցակարգը, connectivity to provide new խելացի կապի services by linking ծառայություններ, նոր individuals, ծառայություններ կապակցելով AI անհատներին, twins, ԱԲ Internet of երկվորյակներին, Things, իրերի and ինտերնետը the եւ environment together using միջավայրը, complex կիրառելով intelligent համալիր, networks խելացի, through wireless, բանական optical, ցանցեր, and անմալուխ, satellite օպտիկական means. եւ արբանյակային The network կապոցներով operations, ցանցի software, գործունեության deep learning, machine learning սոֆտը, will still be խորը performed by մեքենայի the user, ուսուցումը, էլի but the կարվի networking and օգտատիրոջ կողմից, connectivity will be բայց enabled by a symphony of ցանցային lasers, կապերը optics, and հնարավոր կդառնան electronics լազերային integrated օպտիկայի into smaller form factors միջոցով, operating at որոնք blazing speeds կաշխատեն and consuming կեր even արագ less եւ power ավելի than the քիչ current էներգիա generation. կծախսեն, քան արդի սերնդի տեխնիկական միջոցներն են։ Turning to the next slide.
Հասենք հաջորդ սահիկին։ Now, if we consider now, next and beyond, Հիմա դիտարկենք accelerating հաջորդը coherent coherent-ի գործունեության I note that AI is հարաբերությունը AB-ի essential միջոցով։ to AB-ն multiply the growth of our ուրիշ current կարևոր է մեր businesses. այսօրվա and will բիզնեսի establish աճը new business բազմապատկելու for համար, coherence in the future. coherent-ի համար ապագայում նոր Many բիզնես of our ստեղծելու միջոցով proprietary մեր building blocks հիմնական for hyperscale բաղադրիչները data centers հեղինակական for իրավունքներով intelligent պաշտպանված and են, mobile networking will support Ջային low latency ցանցերում մենք applications required ցածր for autonomous լաթենտայնության vehicles, ծրագրերի համար trains, կապահովենք ծառայություններ ships, and even planes. մեքենաների, And the գնացքների, dynamic հաթիռների provisioning համար of power to and from the grid in response ցանցից to էներգիայի exponential growth արագ in the փոխանցում electrification տեղի of ունենա եւ transportation. տրանսպորտի էլեկտրականացման Beyond being an aid to պայմաններում նորանոր radiologists in ծառայություններ a clinical մատուցում։ setting, Հիվանդանոցում digital transformation դա օգնում combined է with AI ռադիոլոգին։ can be Թվային expected to անցման disrupt շնորհիվ models արհեստական of drug բանականությունը design կարող է and փոխել treatments տեղերի based on նախագծման եւ synthetic բուժման biology, մեթոդները, սինթետիկ կենսաբանության, biophotonics, կենսաֆոտոնիկայի, laser-based diagnostics, լազերային and control ախտորոշումների algorithms եւ վերահսկման to bring about ալգորիթմների հիման վրա, disruptions, ապահովելով խաթարումային զարգացում, wafer scale այդ թվում integration for lab bench ինտեգրում on a chip. լաբորատորիաների, ջիպերի We եւ aspire to change the world, ցույց ենք փոխել for աշխարհը, example, by innovating օրինակ around optogenetic նորարարություն կատարելով technologies օպտոգենետիկ that contribute to տեխնոլոգիաներով, both որոնք understanding կնպաստեն, and կօգնեն ultimately հասկանալ եւ eliminating վերջը նաեւ blindness. վերացնել կուրությունը։ With that, let me Այդքանով move to հանդերձ close անցնեմ with a summary of some of փակման my եւ life ամփոփեմ learnings կյանքում and քաղած որոշ reflections that I դասեր եւ hope are relevant մտորումներ։ Հուսամ contributions դա օգտակար to this կլինի այս global գլոբալ innovation նորարարության forum. ֆորումին։ There's a long list, but Բավական երկար ցանկ է, բայց ես ընդհանրապես մի քանիսն եմ ընդգծելու։ among the things I've learned is that Ինչ եմ սովորել։ among the most difficult things there is to do in life and Կյանքում business is both to see եւ opportunity and risk. բիզնեսում ամենակարևոր բանը մեկն է տեսնել հնարավորությունն ու ռիսկը եւ ոչ միայն իմանալ հնարավորությունը, այլ ինչ որ բան անել դրա հետ, անել այդ հնարավորությունը, Second, օգտագործել as այն։ I indicated, from the time I graduated from high school, I have Երբ been doing ավարտեցի just ավագ one դպրոցը, thing basically մի for բան nearly գիտեի 50 անել years. եւ մոտարապես And there's just no shortcuts. 50 տարի դա եմ It արել։ takes Կարճ patience, ճանապարհ persistence, չկա, պահանջում է resilience, and it դիմադրողականություն, takes faith. հավատք եւ համբերություն։ And Ինչ որ բանի հասնելու համար։ having been Հաջորդը, surrounded over this period of time by great teachers, քանի որ ունեցել եմ շուրջը great collaborators, հազար thousands ուսուցիչներ of եւ very հազարավոր smart and cool people, տաղանդավոր I համագործակցող learned մարդիկ it's not սովորել just եմ։ about us. Հարցը խնդիրը լուծողը We միայն stand on the մենք չենք։ shoulders of giants, Մենք starting կանգնած with ենք our parents, գիգանտների ուսերին, our սկսած մեր ancestors, our ծնողներից, մեր teachers, նախնիներից people that have եւ ավարտած struggled and մեր toiled ուսուցիչներով, hundreds ովքեր of որ thousands of years to հարյուր explain հազարավոր տարիներ the world մաքարել են, around us որպեսզի into a rational կարողանան set բացահայտել of աշխարհը, building blocks ձևավորել that have այդ allowed us to կառուցողական actually do բլոկները, what we do. որոնց միջոցով մենք անում ենք այն, ինչը անում ենք։ In these empirical Եվ այս sciences, էմպիրիկ գիտությունները there's no pre-existing models to tell you. չունեն որևէ նախնապես գոյություն ունեցող So, մոդել, որը կասի one of դες the ինչ things անել։ that I've learned is that Եվ մի you բան, really որ need to սովորել եմ, foster failure, դուք պիտի and ողջունեք fail a անկումը lot, եւ but ցախողություն avoid ունենալ, repeating բայց the same խուսափեք mistakes նույն սխալը and learn կրկնելուց quickly from them. եւ and արագ move on. սովորեք քաղեք դասեր ձեր Second to the սխալներից last, եւ անցնեք առաջ։ It's Վերջինը, possible in this day and age with so much information. այս դարաշրջանում, And, որտեղ so կա much այդքան feedback from so տեղեկություն many եւ people. այդքան It's ինֆորմացիա եք kind ստանում of տարբեր puffed up մարդկանցից, with ourselves. հնարավոր է որ գոռոզանանք։ When I think about what I have been able to accomplish, Հիշում եմ, թե ինչ եմ կարողացել հասնել absolutely ինքս, nothing without so many կարող others. եմ ասել, որ մյուսների օգնությունը եթե չներ, I ոչինչ consider չի the հասնի։ humility Դրա համար էլ very համարում եմ important խոնարհությունն է շատ is the կարևոր է, universal ground plan որովհետև for human beings. դա մարդ արարածի համար Finally, գետնից կտրող the օթանավն է։ world is really Հիմքն է, really a որի վրա warm որ դու place. It կանգնած looks ես։ like a cold place. And every place where it's cold, it can be made warmer simply by being Թվում է, kind թե to everyone. երկրագում դա շատ ցուրտ տեղ է, բայց As ցանկացած I վայր stand կարելի here է today, ավելի nearly ջերմացնել, 70 եթե years old, մարդ ես։ Ես գրեթե I feel 70 that, տարեկան եմ kindness and love are եւ probably համարում the եմ, most որ important բարությունն ու elements սերը of conquering a cold world and bringing it սառը to a spot աշխարհում where we ջերմություն all imagine ստեղծելու and aspire to ամենակարևոր միջոցներն են։ be. To the Երբ extent that AI can help with that, Չգիտեմ, I'm all for it. եթե But you can ԱԲ-ն actually կարողանա learn օգնի այս something about հարցում, ես երկու beyond ձեռքով դրա today's- կողմ եմ։ yesterday's form.
So Եվ thank you very much ես for your kindness and your attention this morning. լիահույս եմ երեկվա եւ այսօրվա մեր քննարկումներից, որ դա հնարավոր եւ շնորհակալություն ցերաբերելու համար, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր իմ կողքին են եղել եւ օգնել ինձ ինչ որ բան փոխել աշխարհում։ Շնորհակալություն։ Thank you, Mr. Chuck Matera, for sharing your Շնորհակալություն, պարոն Չակ Մատերը, որ իսպեցիք ձեր պատմությամբ, որը լի էր հաջողություններով եւ մարտահրավերներով։ Սա եւս մեկ անգամ հաստատում է, որ գիտական եւ տեխնոլոգիական երազանցության ձգտելը առավել կարևոր է հենց մարտահրավերների եւ անորոշության ժամանակ։ Հաջորդ մեր բաները անդրադառնում է ԱԲ-ին վերակատարմանը աշխատուժի տրանսֆորմացիայի հարցով։ Seem to have people worried about the same thing. Մենք կարծես թե There is again առաջին fear that AI will automate everything դարից and սկսած take մինչև your հիմա jobs մարդկության away. պատմության But, առաջին as we էջերից learned միշտ yesterday, ունեցել ենք while այս the old jobs are աշխատանքի being կամ replaced, a larger գործազրկության number խնդիրը of եւ մենք new երեք jobs լսեցինք, are որ I մեծ invite թվով our աշխատատեղեր փակվելու են, ավելի մեծ թվով աշխատատեղեր this բացվելու են discussion. եւ ես կուզենայի Ms. Farrar is an award-winning journalist with more than 20 years of global reporting experience, հրավիրել ես including Լարա with CNN, Ֆարարին, covering regional, national, and բազմաթիվ international տարիների stories փորձ in the ունի US, UK, աշխատելու Latin America, and China, where she was based for ԱՄՆ-ում, nearly Լատինական a decade. Ամերիկայում եւ Չինաստանում եւ հանդիսացել է նաեւ CNN International-ի համար լուսաբանող լրագրող։ Hello, good morning. Բարև It's such ձեզ։ an honor to be here. Ինձ համար մեծ So my name պատիվ է is Laura, գտնվում and այստեղ այստեղ I անունս was Լարա է։ based in China for about 10 years, where I Ապրել եմ covered Չինաստանում the 10 emergence of the տարի Chinese tech industry, եւ which has լուսաբանել եմ grown չինական substantially, obviously, տեխնոլոգիական over the ինդուստրիայի past couple of զարգացումը, որը decades. որ ապացուցել է And իր with the COVID-19 հաջողակնիները pandemic, եւ there's been so իր many changes around the world, and ձեռքբերումները so many վերջին people had to տասնամյակի ընթացքում relocate. I actually relocated back to Arkansas, to the American South, where I'm originally վերադարձել եմ from. իմ հայրենիք դրանից And հետո I've been there doing Արկանզաս, research sort of այսինքն on the Ամերիկայի հարավը, intersection of որտեղ որ poverty, եւ ծնվել եմ։ climate change, Հիմա անդրադառնում եմ and աղքատությանը, կլիմայի also փոփոխությանը, public ինչպես health եւ and just sort of the ամբողջ issues կյանքում that that region լուսաբանում եմ faces. հանրային առողջության So, հարցերը when եւ I was in մյուս Arkansas, I այլ got a message from թեմաներ, Armin, որոնք who's հետաքրքիր են։ CEO of the FAST Foundation, to come to Armenia to moderate a panel discussion on Գործադիտությունից Արմենից artificial ստացել եմ հրավեր, որպեսզի գամ And I եւ have to մասնակցեմ admit that այս at first I thought that maybe his account had Գիտաժողով been hacked and that it wasn't a real, մտածեցի, որ երևի թե a ինչ real որ մեկը email, but ջարդել է I found out Արմենի very quickly that it indeed փոստը եւ was a հնարավոր conference that չէ, was going to be որ ինձ happening, նման and I very quickly understood նամակ why ուղարկածներն this են։ conference was going to be Հետո happening. մտածում եմ ինչին է պետք է So where I'm կոնֆերանսով from, պիտի գնա in մասնակցի այդ Arkansas, համաժողովին եւ այլն, and եւ like հետո so many հասկացա, other որ չէ, places իրականում around սա the տեղի է ունենում There are many Արկանզասից, որը places that have դիտել been left Հայաստան։ behind by Շատ globalization. երկրներ կան, որ շատ տեղեր կան, There are որոնք other հետ են places մնացել that have ընդհանուր faced challenges like գլոբալիզացումից, the geopolitical tensions, as we're կան seeing here in քաղաքական Armenia and the region լարվածություն, right now. ոչ միայն Հայաստանում, այլ նաև Also շատ because of երկրներում, եւ մենք repressive Հայաստանում տեսնում ենք այդ governments, լարվածության climate արդյունքները, change, or կլիմայի simply the փոփոխություն, misfortune կառավարությունների of փոփոխություն, geography ցետ առաջին աշխարհը այսօր եւ որոնց the մասին world is խոսեցինք really just երեք, an uncertain and difficult place. աշխարհը իրականում դառնում է That բարդ it's so important, տեղ։ I think, to focus on giving back and to bring Դրա համար շատ resources to կարևոր է places where մտածել people հետ տալու need մասին, them the most. վերադարձնելու Places like where I'm from, Arkansas, and also ռեսուրսները places like այն here, մարդկանց, ում դրանք Armenia. պատկանել են։ So, Ես today's Արկանզասից եմ, panel, we've եկել been եմ հիմա hearing a lot Հայաստան։ about technology, a lot Եվ մենք about the խոսել ենք technology behind կամ artificial լսել ենք մինչև intelligence. տեխնոլոգիաների Today's արհեստական panel, in my բանականության opinion, and մասին։ not only because I'm moderating it, which is partly because of it, Քննարկումը ոչ but միայն it's one of the պատճառով, որ most ես եմ այն important վարելու։ because it's about Կարծում եմ այն jobs. շատ ավելի We've heard about կարևոր է, artificial երևի թե ամենակարևորներից intelligence, մեկն է, how քանի որ transformative it խոսելու will ենք be աշխատատեղերի in մասին, sectors զբաղվածության ranging մասին, from agriculture and խոսել ենք pharmaceuticals to education and even գյուղատնտեսության, public policy. պետական հանրային day, քաղաքականության people need խոսել ենք, jobs. տեղագործության And I think եւ people are այլ worried բաների about մասին, jobs բայց perhaps now այդ more ամեն than ինչի հետ ever. մեկտեղ And մարդկանց when you այսօր hear about հետաքրքրում any է type of աշխատանքը, really disruptive զբաղվածությունը։ technology, Եվ people երբ are խոսում usually ենք afraid of հեղափոխական what it's տեխնոլոգիաների going to մասին, mean մենք for their jobs and what it's going to mean մարդիկ for the սովորաբար future. մտածում են So, վախով, apparently, իսկ ինչ է as լինելու we've մեր heard, we should not աշխատանքի be հետ։ afraid about Արդյոք ունենալու ենք artificial այն թե ոչ։ intelligence. There are Պետք numbers չի of վախենալ studies that are coming ԱԲ-ից, out from որովհետև multiple կան think tanks and governments բազմաթիվ indicating that հետազոտություններ, millions of որոնք new jobs are իրականացնում going են to be հետազոտական created within կենտրոններ, the next
next few years and կարիք decades տարիների to come. ընթացքում 11-ների And ընթացքում we're ավելի going մեծ to թվով discuss some of աշխատատեղեր that today ստեղծվել են on կամ this panel փակվելու discussion. So եւ I'm մենք going to այսօր invite the panelists անդրադառնանք up այդ հարցին here հիմա պիտի and հրավիրեմ let մեր them introduce մասնակիցներին themselves, եւ because I think they'll do a better job հնարավորություն of տալու describing իրենք what they իրենց do in the AI ներկայացնեն եւ industry ասեն թե than ինչով I են will. զբաղվում So ԱԲ if you all would ոլորտում not mind coming up on stage, Եթե we դեմ will չեք, get started with AI հերթով and եկեք labor and workforce. Thank you so much. վերև առանց անուններ տալու եւ մենք սկսենք մեր քննարկումը Yep. Can you guys hear me? Great. Okay. All right. We will go ahead and get started. So I'm just going to go down the line and start with you, Ashok, with introducing your companies and what you do in the industry of artificial intelligence. ներկայացրեք ձեր ընկերությունը, ձեր աշխատանքի ոլորտը սկսելով մեծից փոքր I see. There's no red light here. Այստեղ կարմիր լույս չի բարում չի կարող աշխատում է թերեջ ես Աշոտ Հովհաննիսյանն եմ Synergy International Systems ընկերության հիմնադիր եւ գործադիր տնօրեն Հայաստան հավատական ոչ thesis in artificial intelligence 40 years ago. Դոկտորական, այլ տեխնացուականը 40 տարի առաջ եմ պաշտպանել, երբ դա եւ թեման եղել է արհեստական բանականություն։ Այն ժամանակ դա գրեթե այսպես աստված հայհոյություն էր համարվում, բայց պատկերացրեք պաշտպանում եմ եւ խոսում էի այն բանի մասին, որ անհրաժեշտ է ունենալ ողջելամիտ տվյալների շտեմարաններ, որոնք հնարավորություն կտան մեզ ոչ միայն ունենալ տվյալներ, այլ նաև այդ տվյալների հիման վրա ձևավորել գիտելիքներ տվյալների մասին եւ հետագայում արդեն ընկերությանս միջոցով Synergy International միջոցով կարողացա առևտրայնացնել այդ գաղափարներ եւ ձևավորեցի Intelligent Data Manager հարթակը։ Շարունակում ենք անել այդ աշխատանքը մինչեւ այս պահը։ Շնորհակալություն։ Thank you. Armen Martirosyan. Armen Martirosyan համահիմնադիր եւ գործադիր տնօրեն Blue IP ընկերության հեռահաղորդակցության գլոբալ պրովայդերը գտնվում ենք ԱՄՆ-ում մեր բաժանորդների մեջ են բոլոր խոշոր սպառողները սկսած այսպես հյուրասիրության ցանցերից վերջացած ամենաբարձր տեխնոլոգիաների ոլորտները, որտեղ որ մենք ապահովում ենք նույնիսկ տիեզերագնացության ոլորտը, որտեղ որ մենք ապահովում ենք որոշակի լուծումներ։ I'm from Germany, but basically working as a data and AI expert. My expertise is cognitive solution architecture. So I work for IBM, been working there since 2015. Basically, when it comes down to my expertise, I'm not a founder. Yes, I basically work on problem solving, abstract thinking. Շատ աշխատում խնդիրների լուծման վրա։ My client is kind of like cross-industry. Ավելի շատ զբաղվում եմ տարբեր ոլորտների միջև ընկած այդ հատվածում, ինչպես կարելի է օգտագործել ԱԲ-ն, միջոլորտային տարածքում ինչպես կարելի է գտնել լուծումներ եւ ինչպես կարելի է ԱԲ-ն առավելագույնս օգտագործել խնդիրների լուծման համար։ Հիմա ես արդեն աշխատում եմ Նյու Յորքում, Նյու Յորքից ավելի շատ հանդիսանում եմ Is it working? Yeah. So I am Arto Minasyan. Տվյալների շտեմարանի տեխնիկական առաջնորդ AI from 2014. Arto Minasyan Co-founder of CRISP եւ companies which are building iWeb ընկերությունների եւ ընկերությունների հիմնադիրն եմ։ In CRISP we are trying CRISP-ում մենք փորձում ենք boost productivity, խթանել արտադրողականությունը եւ արդյունավետությունը DJ օգտագործման միջոցով հանդիպումների եւ նիստերի կազմակերպման առումով Իգի երկար է այստեղ պատմությունը մենք փորձել ենք նախ եւ առաջ ավտոմատացնել process-ները բայց հետո ինչ-որ մի պահի որոշեցինք որ պետք է գտնել մի լուծում որը հնարավորություն կտա from an assistant for web developers to create websites with AI. Վերափոխել մեր հարթակը եւ ընկերության աշխատանքի ուղղությունը եւ մենք օժանդակ եւ աջակցող ծառայությունից որոշեցինք վերածվել ավելի շատ ստեղծարար, այսինքն կրեատիվ
So I think we're going to kick off the Pioner conversation կազմակերպության, with sort of the այսինքն here and առաջ the now. կազմակերպություն։ COVID-19 is Մենք hopefully coming to an end լսում ենք, որ globally, but there's been so COVID-19-ը many կարծես թե transformations իր just in վաղճանին է terms of մոտենում, life. ավարտվելու է այս And I think I have the մարտավանջը impression that ամբողջ artificial աշխարհում եւ intelligence has sort of picked up speed and acceptance հուսով in certain ես տեսնում եմ, որ industries. նաև And so I որոշակի wanted to hear from ոլորտներում you all ԱԲ-ն նոր in թափ է particular հավաքում where եւ you're նոր seeing it բարձունքների being հասնում։ adopted. Like what has changed Բայց since the pandemic started ինչն է in փոխվել։ March 2020? And Armin, I think that we Պանդեմիայի talked about this սկզբից before the panel 2020 discussion թվականի today, մարտին that you've seen some more acceptance in the hospitality industry. So I don't know if you wanted to start there. բավականին մեծ թափ է հավաքում դարձյալ հյուրասիրության The earlier ոլորտը։ panel actually talked about the trust. Նախորդ delivering the AI, it's much քննարկման more ժամանակ, critical to պանելի gain the ժամանակ trust of the actual խոսք user, գնաց նրա մասին, որ specifically in hospitality industry. AI-ը պետք է, When այսինքն the ԱԲ-ն guest պետք է dials the, որոշակի specific կերպով operator խթանի or the մարդկային Causal հարաբերությունները reservation եւ agent, ըստ being էության able to մենք փորձում ենք build the ստեղծել trust մի early on համակարգ, into the որը conversation հնարավորինս is really վաղ critical կձևավորի այն to the վստահությունը, success of the որը AI. շատ կարևոր է I don't ԱԲ-ի believe we հաջողության want to համար։ replace what the human Մենք չենք does, ուզում but as փոխարինել you build the մարդուն trust, եւ it անել enhances ԱԲ-ի what միջոցով the այն end ինչ որ user մարդն gets անում, out բայց of the interaction սովորաբար with that փորձում AI ենք agent. ԱԲ-ի միջոցով Sure. ապահովել մարդու And you համար had այն mentioned, շփումը, though, որը so ինքը I don't know ստանում է about globally what's going on սովորական here in Armenia in մահկանացուներից particular, շփվելով։ but in the United States we've had this sort of great resignation and a major shift in terms of just the labor market, and so there's a lot of Մենք work, տեսնում there's ենք, որ shortages in բավական like մեծ hospitality, for example. So աշխատանք you're է saying տարվում that some Հայաստան, բայց դրա հետ businesses մեկտեղ have բավական really մեծ been ներհոսք forced կա to Հայաստան adopt եւ this, and even in particular maybe more բավականին high-end լուրջ luxury պահանջարկ brands կա, that would have shied այսինքն away from կա it նաև as well. հյուրասիրության ծառայությունների մեծ to give you պակաս guys background, Հայաստանում, we բաց։ deployed AI in the first hotel, a major hotel chain, 1,400 hotels went live in about 6 months time frame. 6 ամիս առաջ ընդհանրապես 6 ամիս մինչև պանդեմիան ներդրեցինք economy brand, so they wanted it was done ԱԲ for cost saving purposes. ամրագրման համակարգը եւ հաճախորդների հետ շփման համակարգը 10400 հյուրանոցներում ամենախոշոր Unfortunately or fortunately, հյուրանոցային ցանցերից մեկում դրանից հետո եղավ պանդեմիան։ Պանդեմիան դրանից հետո բացահայտեց որոշակի խնդիրներ, որոնք որ ունեն, այսպես ասած, հիմնական հյուրանոցները եւ հյուրասիրության ծառայությունները եւ դա մարդկային ռեսուրսի պակասն է, ինչը բացահայտվեց նաեւ պանդեմիայի ընթացքում։ 80% հյուրանոցային ցանցերի նշեցին, որ մարդկային ռեսուրսը իրենց ամենալուրջ խնդիրն է եւ պանդեմիայի արդյունքում ստիպված եղան նաեւ կարճատել իրենց աշխատուժը եւ ըստ էության դրանից առաջ ոչ մեկ չէր մտածում այն մասին, որ կարելի է օգտագործել այսպես կոչված ավտոատվետչիկները, որոնք որ հնարավորություն կտան արագ պատասխանել մարդուն, ով որ զանգում է, փորձում ամրակում կատարել կամ չէ հարցերն է։ Հիմա դա շատ կարևոր է դարձել եւ ընդհանրապես հիմա պահանջ է, որպեսզի դուք կարողանաք resolution rate for AI is the bigger challenge. Հնարավորինս արագ արձագանքող համակարգ ունենաք, որը որ կարողանա ողջամիտ կերպով պատասխանել զանգերին։ Եվ այսօր խնդիրը մնում է ոչ թե բրենդային արտադրանք տալը, այլ տալը այնպիսի արտադրանք, այնպիսի ԱԲ-ներ, որոնք որ հնարավորություն կունենան ստացված ինֆորմացիան արագ վերլուծել եւ տալ այն պատասխանները, որ ակնկալում է, ասենք, այն անձը, որը դիմում է տա։ Friends and all that kind of stuff, and obviously they're in different industry. Երբ խոսում They ենք kind of ընկերներիս said, հետ, որոնք տարբեր ոլորտներից են, ասում են, որ compared այո, to my emails, եթե it was exploding. Like I had so many համեմատում ես, questions հիմա from կտրուկ companies, աճ է like, how գնում։ to automate. We need 24/7 availability. Ինչպես կարող ենք ավտոմատացնել։ Մեզ անհրաժեշտ է 24/7 հասանելիություն, հնարավորություն է պետք, որպեսզի կարողանանք արձագանքել բոլոր զանգերին։ Հիմա պատկերացրեք, պանդեմիայի ընթացքում բավականին լուրջ բեռի տակ էր հայտնվել առողջապահական ոլորտը եւ անդադ զանգեր են գալիս։ Մեզանից շատերը երևի թե այդ ժամանակ, երբ որ ինչ-որ խնդիրներ են անմիջապես ուզում են պատասխան ստանալ իր հարցին եւ խոսքը գնում է ոչ միայն ԱԲ-ի մասին եւ այն հնարավորությունների մասին, որ ԱԲ-ն տալիս է, բայց նաեւ խոսքը գնում է որոշապես աշխատանքային զբաղվածությունը, ծանրաբեռնվածությունը թեթևացնելու մասին եւ եթե խոսում ենք COVID-ի մասին, ապա մենք COVID-ից դուրս եկանք մի քիչ ավելի
how we can leverage ամրակոր եւ հասկացանք, որ ԱԲ-ն կարող է մեզ օգնել որոշակի խնդիրներ լուծել, ընդ որում մեր առօրյա կյանքում նաեւ. I would say that COVID acted as an acceleration of an existing processes. So basically everyone COVID ըստեյության հնարավորություն տվեց մեզ տեսնել նաեւ մեր բացերը. Ցանկացած աշխատող, ով աշխատում էր օֆիսում կամ գործարանում, հետո դարձավ հիբրիդային աշխատող, մասամբ աշխատելով առցանց կամ հեռավար. Բերեց նրան, որ զարգացավ անպային տեխնոլոգիան, հեռաբժշկությունը, տելեմեդիցինա եւ այլ ծառայությունները, որոնք հնարավոր է մատուցել հեռավար եղանակով. Եվ մենք տեսնում ենք, որ սա աստիճանաբար ծավալվող երևույթ է դառնում. People believe that this transformation of technology accelerated and now is the time. Արդեն հիմա եկել այն ժամանակը, երբ անհրաժեշտ է նաև ավտոմատացնել այն ոլորտները եւ այն բնագավառները, որոնք որ շատ դանդաղ են ենթարկում ավտոմատացման. Despite of the recent downturn in economy, it still continues, and I think in next 5 years. Եվ կարծում եմ, այս միտումները դեռևս շարունակվում եւ գալիք 5 տարվա ընթացքում. And automation and AI becoming a thing in all. Մենք վկանանք դառնան, որ ԱԲ-ն եւ ավտոմատացումը դառնալու են համատարած երևույթ. To what my co-panelists said. Լրացնելով այն ինչ որ իմ գործընկերներացին, ասում եմ տվել, տնից աշխատելը նոր իրողություն ստեղծեց. Մենեջերները այլևս անմիջական շփում չունեն իրենց ենթականների հետ, իրենց աշխատողների հետ. Դրա համար անհրաժեշտություն եղավ, որպեսզի մշակվեն նոր միջոցներ, որոնք հնարավորություն կտան գնահատել այդ աշխատողների կատարողականը, այսինքն գնահատել նրանց աշխատանքը, արդյունավետությունը. Դրա համար մշակվեցին նաև ԱԲ գործիքներ, կամ պիտի մշակվեն ԱԲ գործիքներ, որոնք պիտի ապահովեն այդ գնահատման հնարավորությունը. What I mentioned in the introduction for this panel, Այս քննարկման սկզբում նշեցի հետևյալը. regarding job creation in artificial intelligence. Մարդիկ վախենում են, որ ԱԲ-ի զարգացման հետ մարդիկ զրկվելու են աշխատանքից, բայց դրա հետ մեկտեղ նաև ստեղծվելու են նոր աշխատատեղեր. Գալիք 5-ից 10 տարվա 5-ից 10 տարվա կտրվածքով ակնկալում մոտավորապես 100-110 միլիոն նոր աշխատատեղեր ստեղծում, դրա հետ մեկտեղ 80 միլիոնի կրճատում. You mentioned earlier, I think, justice. Sort of what sectors do you see? Բայց կուզենայի ավելի շատ հասկանալ, թե որոնք են այն ոլորտները, որոնք որ կենթարկվեն ձեր կարծիքով. You know, it started many years ago with computers that promised to eliminate all jobs and be automated, but it never happened. More jobs have been created. So even if we look back, Եթե մենք նույնիսկ նայում ենք հետ եւ փորձում ենք տեսնել, թե մարդիկ ինչպես ծերեր են նստած, տարածքներ են նստած, ինչ-որ հաշվարկներ են անում, երևի դուք չեք էլ տեսել հաշվիչները, ձեռքի հաշվիչները են, որը որ նստած որի միջոցով հաշվապահները առաջ նստած հաշվում էին, 4-5 հոգի նստած եւ կլորակները տանում էին հաշվիչ. rather than replacing. So more data you generate, more people you need to analyze this data. The same is happening with AI. Կլորակները տանում են այս կոմոն հաշվելով. Հիմա նստած են 5 հոգի նույն գրասենյակում 5 համակարգիչով փորձում են նույնը անել. Հիմա ավելանում է chatbot, մտածում են, որ chatbot-ը հետևում կա արհեստական բանականություն, որը հասկանում է, թե դուք ինչ եք ուզում ասել, բայց մարդ չկա այնտեղ նստած, անուն կա, բայց այդ անունը մարդու անուն չի, դա ռոբոտի անունն է. First level of support, which are doing basic things, understand what the client wants to do, but I think you need more people to do complex work afterwards to really get with this. Սա պահանջում է ձեզանից ավելի շատ. Some people, but I believe you will add more people with AI. Thank you. I completely agree with my colleague Ashok here. I think with AI, at least in our experience, Ես պիտի համաձայնեմ գործընկերոջս հետ, երբ որ 1400
հյուրանոց միացավ it's going to նույն actually ցանցին, eliminate the calls going to the call center because the AI was intended ապա to handle. վերացավ նաև այդ զանգերի կենտրոն զանգահարելու կարևորությունը եւ անհրաժեշտությունը, որովհետեւ ԱԲ-ն պատասխանում էր բոլոր զանգերին, կատարում էր այդ ամրագրումները։ Եթե նայենք 6 ամսվա վիճակագրությանը, ԱԲ-ն սպասարկում էր զանգերի 60%-ը եւ զանգերի թիվը, որոնք որ կատարվում էին ամրագրման զանգերի կենտրոն, չպակասեց։ So instead of answering the mundane task, whether the hotel has a pool or can I bring my dog, they're actually taking a value-driven calls. Երբ որ հարց էին տալիս, օրինակ ասում էին, ես ուզում եմ սենյակ ամրագրել, բայց կարող եմ շանսել բերել հետս, արդեն ստեղ անհրաժեշտ էր որոշակի որոշում կայացնել, որը որոշակի արժե համակարգի վրա էր հիմնված, որին հետևում էր կոնկրետ այդ հյուրանոցը։ Եվ այստեղ, ասենք, ավելի շատ զանգերը գնում էին մարդուն, որ մայի, այսպես ասած, զարգացման հետ մեկտեղ, երբ որ մենք սովորեցնենք նաև նմանատիպ արժեքային որոշումներ կայացնել, զանգերի քանակը մեծ ամասնությամբ կսպասարկեն հենց ԱԲ կենտրոն, ԱԲ-ները։ At my profession and like what I face, what challenges like clients come to me with, is like mainly saying like we don't have enough workforce to get the job done. Հաճախ լսում So եմ they need to automate, այն they need ոլորտներում, AI to help, and I think like if you look at the big picture and like probably like cross industry kind of thing is որոնց հետ ես եմ առնչվում, ես տեսնում եմ, որ մարդիկ անընդհատ ասում են, որ մենք չունենք բավարար կադրեր եւ մեզ անհրաժեշտ են մարդիկ, օրինակ բանկային ոլորտում մարդկանց թիվը կրճատվում է եւ շատ մարդիկ չեն ուզում գնալ եւ աշխատել բանկային ոլորտում, նույնը վերաբերում է ապահովության ոլորտին։ Ինչպես կարող ենք լրացնել այդ կադրային բացը, այդ կադրային սովը, ինչպես կարող է ԱԲ-ն օգնել մեզ խթանել այդ վիճակը։ Եվ ինչպես գործընկերներս նշեցին, ինչ ենք մենք անելու։ Մենք կարող ենք մի կողմից ավելի հեշտացնել մեր կյանքը, եւ սա կարող է մեծապես խթանել այս փոփոխությունները, մյուս կողմից նայենք ես ավելի հոռետես եմ կամ ավելի քիչ լավատես եմ, քան իմ գործընկերները սկզբում։ Պետք է նշեմ, երբ մտնում ես ծառայությունների ոլորտը, միգուցե այստեղ որոշակի բան անեմ, բայց երբ խոսքը գնում է տիպի 3-ի տեխնոլոգիաների մեկնարկման մասին, երբ փորձ է կատարվում նաև մուտք գործել կրեատիվ աշխատանքի տարածք, այսինքն գրաֆիկական դիզայն, չգիտեմ, այլ տեսակի աշխատանքներ, որոնք մարդը կարող է անել եւ որոնք պահանջում են ստեղծագործական all the types of the jobs that person can do. We need to think of a new type of society and probably also different policies that governments need to implement in order to serve this new reality. I don't think that it's coming in the next like 5 years, but if you just think for like 50 years, 100 years, I believe all the jobs are going to be 50 կամ 100 տարվա կտրվածքով, այո, միգուցե 5 տարվա ընթացքում մենք չհասցնենք ավտոմատացնել բոլոր աշխատատեղերը, բայց 50-100 տարվա ընթացքում միգուցե հասնենք այն վիճակին, երբ որ աշխատանքի մեծ մասը կլինի ավտոմատացված։ Վերջին մի քանի ամիսների տարիների ընթացքում մենք խոսում ենք այն մասին, թե արդյոք ԱԲ-ն կարող է լինի կրեատիվ, արդյոք կարող է նկարել, նվագել, երաժշտություն հորինել եւ այլն։ Եվ կարող է արդյոք, չգիտեմ, գեղանկարիչը կամ երգահանը օգնել ԱԲ-ին երաժշտություն գրել, բանաստեղծություն գրել, նկարել եւ այլն, ինչ եք կարծում։ Maybe I can start. Ես սկսեմ երևի։ I don't believe into this. Ես դրան չեմ հավատում։ A good example, chess. Լավագույն օրինակը շախմատն է, այսօրվա համակարգիչները ավելի լավ են խաղում, քան աշխարհի չեմպիոնը շախմատի։ Գարի Կասպարով IBM խաղը հիշեք, Deep Blue, բայց դրա հետ մեկտեղ շախմատ խաղացողների թիվը չի պակասել։ Շախմատի մրցումները շարունակում են, աշխարհի չեմպիոնատը կա, օլիմպիադան կա եւ բնականաբար
շախմատի ծրագրերի հիմքում դրված է AB-ն, բայց հիմա գրոսմայստերները օգտագործում են AB-ն կամ AB-ի վրա հիմնված ալգորիթմները, որպեսզի կարողանան խթանել սեփական խաղը բարելավելու հնարավորությունները, եւ այսօրվա գրոսմայստերները շատ ավելի ուժեղ են, քան նրանք, ովքեր եղել են մինչև AB-ի մուտքը։ Նույնը կարող է տեղի ունենալ եւ երաժշտության ոլորտում։ Ես ինքս սիրահար եմ, արդեն իսկ լսում եմ համակարգչի գրած երաժշտություն, բայց սա ընդհանրապես կրկնություն է նրա, ինչ որ արդեն գոյություն ունի։ Այսինքն AB-ում հələ որ Բեթհովեն չկա։ AB-ն կարող է օգնել կոմպոզիտորներին նոր գաղափարներ գտնել, նոր գաղափարներ ծնել։ Այսինքն ես ավելի շատ մտածում եմ, որ AB-ն ոչ թե կփոխարինի մարդուն, այլ կլինի օգնականը մարդու։ Շախմատը լավ օրինակ է, բայց ես մի քիչ ես 100% հասկանում եմ դրա, բայց աշխարհը փոխվում է եւ այն ինչ որ պիտի ստեղծես, պիտի փոփոխություններ բերի իր հետ։ Բացի դրանից անընդհատ տեղի ունեն փոփոխություն, կոնստանտ փոփոխություն։ Եթե հիշում եմ իմ ուսանելու տարիները, ես ստիպված է ամեն ինչ գրել այն ժամանակ ձեռքով։ Հիմա շատ բան փոխվել է, AB-ն մեծապես փոխվել է, ուսումնառության ձևը, պահանջները եւ շատ բաներ են փոխվում նաեւ աշխարհում, մենք լսում ենք անընդհատ գլոբալ տաքացման մասին, կլիմայի փոփոխության մասին, սրա մասին, նրա մասին եւ ուզեք չուզեք AB-ի դերը գնալով մեծանալու է, որտեղ AB-ն նաև կատարել է կանխատեսող դեր։ Եվ աշխարհը դառնալու է ավելի նորարարական, ավելի շատ բազմազանություն լինելու աշխարհում, մարդիկ միգուցե իրենց առջևեն հարցը ինչ է տեղի ունենում, բայց հիմա շատ ավելի շատ է այն մարդկանց թիվը, ովքեր ունակ են ինչ-որ բան անել եւ AB-ն կարող է ձեզ սովորեցնել ինչ-որտեղ հասնել ձեր երազանքներին եւ նույնիսկ կատարել ստեղծարար աշխատանք։ Ես կասեի, որ AB-ն օգնում է մարդուն, այլ ոչ թե փոխարինում մարդուն, համաձայն եմ Աշոտի հետ այս հարցում։ Եվ կուզենայի պատմել ձեզ իմ ընկերության պատմությունը 5 տարի առաջ սկսեցինք, նպատակն այն էր, որպեսզի մենք փորձենք ավտոմատացնել կայքերի ստեղծման աշխատանքը, ստեղծեցինք ալգորիթմ, որը որ հնարավորություններ տալիս, կարծես թե թղթի վրա շատ լավ աշխատել եւ շատ լավ ստեղծել վեբ կայքեր, բայց հետո մենք լսեցինք կարծիքը, որը եկավ այդ աշխատանքով զբաղվում էր, ասեցին, որ մեզ պետք չի դա, որովհետև սա վերցնելու է, ասենք, շուկայի մի փոքր մասը, բայց ձեր ընկերությանը եւ մեր ընկերություններին որևէ լավ բան չի տալու, բացի դրանից որևէ դրական արդյունք մեր վերջնական օգտագործողները սրանից չեն ստանալու, այսինքն սա չէր կարող փոխարինել անմիջապես վեբ կայքեր գրողներին եւ ստեղծողներին, նույնիսկ ուժանդակություն չէր նրանց համար եւ մեզ համար բավականին ծանր հարված էր սա, բայց իրատեսական էր։ Չկա հնարավորություն ունենալու AB, որը կփոխարինի վեբ գրողի կամ վեբ ստեղծողի, միգուցե 100 տարի հետո ամեն ինչ լինի իրոք ավտոմատացված։ Ես ուրախ եմ, որ Արտոն մի 100 տարի առաջ է նայում։ Այստեղ շատ բաներ կան, որոնք կարելի է քննարկել։ Այսօր դուք խոսում եք նրա մասին, որ երաժշտության դեպքում դուք լսել եք AB-ի գրած երաժշտություն եւ այդ էմոցիաները չունի, այդ բեռնվածությունը չունի։ Բայց երբ որ նայում ենք աշխատաշուկային, տեսնում ենք, որ ավելի մեծ թվով ընկերություններ փորձում են գտնել մարդկային հմտություններ ունեցող մարդկանց կադրեր, ով կարող է ինչ-որ բան գրել, ինչ-որ բան կարդալ, ինչ-որ բան անել, էմոցիա դնել ամեն ինչ մեջ։
Ինձ թվում է, որ ԱԲ-ի հետ մարդու հարաբերությունը գիտեք շատ հետաքրքիր է, որովհետև ԱԲ-ն չի կարող էմոցիոնալ որևէ բան անի, չի կարող ցույց տալ էմոցիաներ, չգիտեմ ինչ կարծիք ունեք սա, կարող է սա փոխվի, կարող է մարդիկ սովորեցնեն ԱԲ-ին այն ինչ որ մարդը կարող է անել եւ մարդն էլ սովորի անել այն ինչ որ ԱԲ-ն կարող է անել, ինչ որտեղ մարդուն եւ ԱԲ-ն այսպես ասած սինխրոնիզացնենք։ Մենք ունենք Հնդկաստանում դեպք, որը կապված է երեխաների տրաֆիկինգի հետ։ Հնդկաստանում ամենամեծ հարցը այն է, որ ունենք 1 միլիոն բուժառու եւ 1 թերապևտ։ Այս բոլոր երեխաներին ըստ էության մանկական տրաֆիկինգը փրկում է։ Երեխաները իհարկե ենթարկվում են մասսայական տրավմայի։ Եվ այստեղ այս երեխաները, որոնք այդ տրավմատիկ վիճակում են, մեզ պետք է ունենալ էմոցիոնալ պատրաստվածություն ունեցող, էմոցիոնալ խնդիրները հասկացող եւ այդ խնդիրներով զբաղվող մարդիկ եւ հիմա պատկերացրեք ԱԲ-ն։ Չգիտեմ, այնտեղ տեքստ է գրում, տալիս ես ինքը կարդում է, լսում մարդը ինչ է ասում, բայց կարող է արդյոք արձագանքել, որովհետեւ երբ դու աշխատում ես թերապևտի հետ, թերապևտը լսում է երբեմն պաուզա է տալիս եւ այդ պաուզան կարող է շատ ավելի մեծ նշանակություն ունենալ, քան խոսքերը, որոնք արտաբերվում են այդ ընթացքում։ Հիմա կկարողանանք մենք արդյոք ԱԲ-ին սովորեցնել, նաեւ գնահատել այդ պաուզաները, հասկանալ թե այդ պաուզան ինչ է նշանակում, ինչպիսի էմոցիոնալ նշանակություն ունի եւ այլն։ Չես կարող ասել։ Եթե կարողանաս, այդ դեպքում պիտի կարողանաս նաև սովորեցնել գնահատել, թե այդ մարդը ինչ տեսակի մարդ է, ինչպիսի տրավմա է վերապրել։ Պետք է կարողանա հոգեվերլուծություն անել։ Պիտի ապրոմակցում ցույց տա այդ երեխայի նկատմամբ։ Հիմա պատկերացրեք, հնարավոր կլինի դա թե ոչ։ Նույնիսկ ասենք վերաբերում է համալսարանական կյանքին, բուհական կյանքին։ Բավականին ճնշում, դեպրեսիա, որի միջով անցնում են ուսանողներ հիմա։ Նայելով այդ մարդու գրած տեքստին կարող ես հասկանալ մոտավորապես այդ մարդը ինչպիսի էմոցիոնալ վիճակում է գտնվում, հասկանալ նաև թե ինչպիսի աջակցության կարիք ունի, եթե օրինակ տեսնում ենք, որ այս անձը ունի զայրույթի բավականին բարձր մակարդակ, պիտի հասկանաս նաև թե ըստ այդմ ինչպիսի օգնության կարիք ունի, եթե ոգեշնչված է, ինչով է ոգեշնչված։ Հասկանում ես նաև դրա միջոցով, թե ինչպիսի էներգետիկ դաշտի հետ գործ ունես։ ԱԲ-ն ոչ միայն հասկանում է էմոցիաները եւ վերլուծում է այդ էմոցիաները, բայց օրինակ վերջին 2 տարվա ընթացքում մեր ընկերությունում մենք ստեղծել ենք էմոցիաների կոնվերգիոն ծրագիր, որը հնարավորություն է տալիս օրինակ էմոցիոնալ վիճակը, որը ցույց է տալիս քո հաճախորդը, վերափոխել մեքենայի համար անկալելի լեզվի։ Մենք օրինակ փորձում ենք փոխել չեզոք ձայնը էմոցիոնալ ոգևորված ձայնի եւ սովորեցնենք ըստ այդ մեր ԱԲ-ին հասկանալ դրանց տարբերությունները եւ փորձում ենք դա անել մշտապես, այսինքն մշտապես զարգացնենք ԱԲ-ն։ Եթե ասենք խոսում ես, ապա սպառողի հետ խոսակցության ժամանակ շատ կարևոր սպառողին լսել, որ դուք երբ որ խոսում եք, ցույց է տալիս նաեւ ապրոմակցում որոշակի կարեկցանք իր նկատմամբ, եւ սա նաեւ պետք է սովորացնես ԱԲ-ին, երբ որ ավտոմատ պատասխանում է զանգերին, որ ցույց տա դա։ Վստահություն ստեղծելու համար։ Հետաքրքիր է, ասենք, երեխաների տրաֆիկինգ, համալսարան եւ այլն եւ այլն։ Դե սլայդներ ունեք, չէ՞, ցույց տալ այդ սլայդները կարող ենք ցույց տալ։ Քանի որ you all might know about, but I certainly didn't know about IBM-ը աշխատում է բավական հետաքրքիր ծրագրերի վրա, սլայդների վրա կան նշված որոշ բաներ, որոնք որ նոր են ձևավորվում ԱԲ ոլորտում։ Եվ ԱԲ-ի ազդեցության մասին են սլայդները խոսում, տարբեր ոլորտներում ինչպիսի ազդեցություն ունի ԱԲ-ն, ինչ արդյունքներ է տվել մինչև հիմա, խնդրեմ, եթե հնարավոր է սլայդները ներկայացրեք։
I can also just talk about it because Չկան, լավ, ես obviously խոսեմ we've been ուղղակի talking դրանց about մասին։ workforce and all these Երբ kind of խոսում ես topics, աշխատուժի մասին եւ what I նմանատիպ want to թեմաների say, մասին, or ինչ էլ to show ասես, basically, հիմնականում is that what we already do, like we have a massive example when it comes to farming. այն է ինչ There's a ուզում lot եի of ձեզ ցույց տալ։ workforce Օրինակ, the farming, like it's a really interesting thing because like not a lot of people are in it, but it's just growing exponentially. So what we do, for example, is like if you look at animal farming, right? Եթե նայում ենք բերեցինք սլայդը, եթե նայում ենք գյուղատնտեսությանը, ապա գնալով ավելի մեծ թվով մարդիկ են աշխատում այս ոլորտում։ Հիմա կարևոր խնդիրներից մեկը այն է, որ մենք փորձում ենք հետևել ընտանի կենդանիների վարքագծին, որպեսզի դրա հիման վրա ասել, թե որ կենդանին է հիվանդ, այսինքն վիզուալ ենք նայում, ըստ վիզուալ ստացած տվյալներից նրա վարքագծի շարժումների փորձում ենք ասենք տեսնել խոզերից որ մեկն է հիվանդ։ Եվ ըստ այդմ նաև տեսնենք, ասենք օրինակ խոշոր եղջյուրները այս նախրում այս հարցերը կան, այս թիվ այս ինչ կենդանին հիվանդ է, այս միջամտությունները կարող են պետք լինել։ Եվ ըստ էության And what you see bottom right is there's been Սա enough studies աջ basically վերևի to կողմին է, say, okay, the urban սարք forest է, needs to get որը որ improved. So we have a lot of հետևում է carbon emissions ընդհանրապես that we're seeing. քաղաքում, And the goal is basically to կանաչ plant տարածքների trees in the right վիճակին, space անտառային at the right տարածքներին, time, so այսպես they ասած, grow in the right որպեսզի time, that also like, ըստ այդմ captures as many գնահատի եղած carbon monoxide as possible. And then the other thing is ծառերի what we've been doing, վիճակը I mean, նշի, թե որ even the հատվածներում highest skilled առաջանում people on this անհրաժեշտություն planet, which I think, իրականացնել from my սանիտարական perspective, are հատումներ եւ տնկել նոր they need ծառեր help. եւ այլն։ So what we've been Նույնիսկ doing մեր is we put եզերագնացները AI կարիք on the ունեն ISS to help the օգնության եւ astronaut basically go through their ԱԲ-ն day-to-day tasks. օգնում է Because it's been նրանց tried. ամենօրյա Like when իրենց I started this աշխատանքների project, it was կատարման really interesting մեջ because, երբ I was ուսումնասիրում եմ այս like, why do you ծրագիրը need շատ our help? հետաքրքիր Like, ինձ you're an համար astronaut, right? You should be մտածում եմ լավ fine. ներկուսը And they said, հասկացանք, like, բայց well, եզերագնացներին actually, ինչի է it's a պետք huge օժանդակություն time կամ issue we have օգնություն։ because they have to go Պարզվում է, որ to պետք է, the laptop որովհետև is stationary, because otherwise they would be flying around. So they have to go back and ստիպված forth to են every այդ room մարդիկ շատ and see հաճախ, whatever their task այսպես is, ասած, and go կարված back to մնան their իրենց task. տեղին, So we որովհետև built a little մնացած robot that ժամանակ, flies երբ որ փորձում են around, տեղաշարժումի helps տեղից them մի go տեղը, with their task. անցնում են And the other thing, օդի what we միջով, built in այսպես is ասած, emotion, նիվիսոմեստի մեջ են, because, հնարավորություն we չունեն found out that, քայլելու, I եւ mean, the astronaut is սա on the ցույց է ISS տալիս, for որ like 100 days on average. միջինը Out 100 there օր under անցկացնելու really a lot պարագայում of stress, because they're far away. բավականին They լուրջ basically have no ստրեսով են free time, they have to անցնում։ do experiments Նախ 24/7. ազատ ժամանակ չունենք, So we gave them a 24/7 little helper. We ռեժիմով said, like, hey, անընդհատ can you play ինչ my որ favorite փորձեր են song? կատարում, So like, oh, I'm ինֆորմացիա են detecting you're a little հավաքում։ sad. Do you want to like see pictures from your Եվ family? Do you want to FaceTime with them? You know, ըստ like that էության kind of այս stuff. So we սարքը kind of help them and engage փորձում է them and հասկանալ make նրանց their էմոցիաները day եւ a little ասենք fun. անհրաժեշտության դեպքում So ասելու վրա I մի քիչ think տխուր եք if you see հիմա։ some of those Միգուցե examples of, like, ձեր using ընտանիքին AI հիշենք, nowadays, կապենք where the ընտանիքի thing, հետ, where միած the զրուցեք trend is FaceTime-ով going, it's really interesting ընտանիքի անդամների what we հետ, can do and ձեր տրամադրությունը փոխվի։ where we at right now. Այսինքն սա ոչ միայն օգնում է իրենց աշխատանքների կատարել, By the հետևում է way, նաև so we իրենց have about 10 վիճակին։ minutes left. If any of you all have any questions or Հարցեր ունեք։ want to ask questions, you can be thinking of them, and we'll leave a few minutes at the very end. Թույլ տակ Rachel, վերջում I մի wanted հարց to էի go ուզում back to you տալ about ձեզ։ the human Ավարտին։ resources aspect of how Մարդկային AI is ռեսուրսները being եւ used. ինչպես է Again, ԱԲ-ն I'm feeling like օգտագործում there are a lot այդ of labor հարցում։ shifts going on, and Մենք տեսնում ենք, what որ have you all been փոփոխություններ doing with լինում աշխատուժի կազմի տեսանկյունից, բայց ինչ է We have նախաձեռնում այդ exploring, ոլորտում։ a lot of Մենք AI ինքներս ենք solutions, փորձում բացահայտել which is ԱԲ justice. And we know լուծումներ that in the courts, արդարադատության the major ոլորտում։ problem Մենք գիտենք, is որ դատարաններում ամենամեծ that խնդիրը all դա judges are գերբեռնվածությունն է եւ overwhelmed բոլոր with number of դատավորները cases, ծանրաբեռնված են and իրենց people know that if they apply for something, it may take 6 months, 1 year, 2 years գործերով, until այսինքն their իրենց վրա case will be գրված heard or գործերով եւ resolved. երբեմն պահանջում են We տարիներ have մինչեւ գործը created a հասնում է model դատալսման փուլ եւ predict մենք ստեղծել ենք մի longevity մոդել, of a case, որը if հնարավորություն է that case is տալիս given to particular կանխատեսել person. գործի Because we տևողությունը, know եթե այդ that գործը not all judges are the same and not the same quality dealing with different type of փոխանցվում է cases. կոնկրետ դատավորի, որովհետեւ մենք գիտենք, որ դատավորը մեծ փորձ ունի, ասենք, այս տեսակի գործեր լսելու եւ վերլուծելով նախորդ տարիների իր
այսպես ասած գործերը, հարյուրավոր գործեր, հազարավոր գործեր, ապա մոդելը կարող է հասկանալ, թե որ դատավորն է ամենանպատակահարմարը, որպեսզի այս գործը փոխանցվի իրեն եւ ամենակարճ ժամանակում այդ գործը լսվի եւ վճիռ կայացվի։ Իհարկե, այստեղ կան բավականին վիճելի բաներ էլ դեռ, որտեղ սովորաբար գործերը բաշխվում են ավտոմատ կերպով։ Հիմա եթե դուք ընտրեք դատավորին, կարող է հարցնի դատավորը, թե որն է հիմքը, որ ինչ հիմքով եք ինձ տալիս այդ գործը, դուք չեք կարող բացատրել, որովհետև դա բարդ ալգորիթմ է, պիտի գտնես ճիշտ հիմնավորում, թե ինչպես ես ընտրել կոնկրետ այս դատավորին։ Չես կարող ասել համակարգն է քեզ տվել դա, որովհետև այդ համակարգի աշխատանքը պիտի կարողանաս բացատրել։ Եթե այնակ աշխատողի աշխատանքն ես մոնիտորինգի ենթարկում, ապա վերջում կարող է գործատուն ասում է մուտածը չես արել, որովհետև շատ տվյալներ ես հավաքել աշխատողի կատարողականի մասին։ Աշխատողը միշտ կարող է համարել իր անձնական գաղտնիքի խախտում, որովհետև մեծածավալ տվյալներ են հավաքվել։ Հարցեր կան, որոնք պետք է լուծվեն արհեստական բանականությունը ներդնելիս։ Օրինակ է վերցված իրական կյանքից։ Las Vegas-ում մեծ հանգստավայր է բացվելու։ Բացման թիրախային ամսաթիվը մյուս տարվա վերջ է։ Մեկ տարի հետո է։ 56,000 աշխատողի աշխատանք են վերցնելու։ Մտածողի աշխատանքի վերցնել Վեգասի շուկայում հատկապես փոքր խնդիր չէ։ Մրցակցությունը շատ մոլեի կատաղի է։ Հենց խնդիրն է, ինչպես ունենալ, ինչպես արհեստական բանականությունը մեզ կօգնի, շփվենք կոնկրետ դիմողների հետ, Չի կրճատենք աշխատանքի վարձելու վրա ծախսվող ժամանակը։ Այսօրվա տեմպով 5 տարի կպահանջվի, այսինքն սա իրական պահանջ է մեր իսկական հաճախորդից, որ լուծում մենք չունենք, բայց օգնում է տեխնոլոգիան կատարելագործել ըստ կարիքի, ըստ իրենց այսօրվա մարտահրավերի։ Ու դեվոլյուցիան կլինի, պարզապես չգիտենք վաղը ինչ կտա, բայց կլինի հաստատ այլ մոտեցում և հետաքրքիր այլ մարտահրավերներ։ Եթե դա անելու համար գիտելիք և ուժ ունենք, 2 տարի հետո այլ կերպ կաշխատենք, քան այսօր ենք աշխատում։ Ես տեսա որոշ վիճակագրական տվյալներ, այնտեղ ասում էր, որ 80% բիզնեսների կադրային բաժինների արհեստական բանականություն օգտագործում է այս կամ այն ձևով աշխատանքի ընդունման պրակտիկայի մեջ։ Ասենք աշխատանքի ընդունման մասին։ Այս կոնֆերանսում շատ է կարևորվում կրթությունը, հատկապես աշխատանք փնտրող երիտասարդների համար, տեխնոլոգիաների ոլորտում, արհեստական բանականության համար, հատկապես յուրաքանչյուրի համար։ Ցանկացած խորհուրդ, խնդրեմ, ինչ ուսումնասիրի երիտասարդը, ինչ սովորի այս տեսանկյունից երիտասարդը։ Հասկանում, որ իսկապես գլոբալ հարց է և գուցե դա իր պարզ պատասխանը չունի։ Դեզ ընկերության տեսանկյունից, ընկերությանը ինչ է անհրաժեշտ, ինչ ուղղությամբ մարդիկ կենտրոնանան, եթե այս ոլորտով են հետաքրքրված։ Ինձ համար արհեստական բանականությունը տվյալների գիտությունն է, տվյալագիտությունն է։ Ես երիտասարդներին խորհուրդ կտամ անշուշտ մաթեմատիկայով զբաղվել, վիճակագրական վերլուծությամբ, հավանականությունների տեսությունը, որովհետև առանց վիթխարի տվյալների, մեծածավալ տվյալների, արհեստական բանականությունը ոչինչ չի կարող տալ։ Դա գիտություն է, որն ուսումնասիրում է տվյալների օրինաչափությունները և հասկանում, թե ինչ լուծում է հնարավոր։ Սովորելով այդ օրինաչափությունից ստեղծելու համար ինչ-որ նոր բան։ Սա մաթեմատիկա է և վիճակագրական ծանր վերլուծություն։ Ես համաձայնում եմ, ոլորտի գիտելիքը շատ կարևոր է։ Միսի հասկանանք ի վերջո արհեստական բանականությունը ինչ վերջնարդյունք կարող է տալ։
the technical side of it is what really Տեխնիկական differentiates գիտելիքն you է from the կարևոր, others որը in the ձեզ technical market. տարբերակում է տեխնիկական Yeah, I շուկաներից։ mean, if we end up with just data scientists everywhere around the world, we just don't have any. Տվյալագետներից շատերը So I think the beauty of AI is that մարքեթինգին there's չեն a lot of դիտապետում, diversity. արհեստական Like if you have the data scientist, բանականություն լավ է great, նրանում, someone որ needs կա to sell it, someone needs to բազմազանություն։ marketing it. You know, like someone needs to make it Պետք fitting. է with վաճառել, the պետք է դրա subject մարքեթինգը matter expertise, իրականացնել, to also make it fitting to the right industry. պետք է դա So I ոլորտին think համապատասխանեցնել։ the overall thing is like Ընդհանուր you have the առմամբ կարևոր է understanding of what's happening, հասկանալ what are ինչ you է doing with it, կատարվում, and ինչ է then also դրանով like անում եւ like use it. I think օգտագործել դա։ that's the biggest part because if you want Սա to ամենակարևոր like, մասն if you է, look at the ամենամեծ մասն է, marketing եթե person who's going to sell or մենք like marketing մարքեթինգով whatever AI զբաղվողը solution we're going to put out in the ինչ-որ market, լուծում է like they need շուկայում to understand վաճառում, what's այլ actually պիտի happening. You know, հասկանա like ինչ է that's where I think it comes down կատարվում։ and overall solutions like the beauty of diversity in առմամբ the AI լուծումները sector. սրանք են There is a role արհեստական for everyone բանականության in AI. ոլորտում, բոլորը ունեն And, որոշակի դերակատարում։ I think that's the greatest thing. Սա ամենակարևորը։ In my understanding, Իմ հասկանալով competition overall is growing in all sectors of economy. So բոլոր anyone ոլորտներում սա who wants to have a ավելանում է։ good job in next 5 Եթե 10 years should be Մյուս very competitive. 5 տարիներին պետք է in լավ different աշխատանք areas. ունենալ, I should mention, շատ մրցունակ լինել։ especially math background will be helpful for any kind of industry that you want to go in, right? Because having this strong understanding Պետք է լավ how հասկանալ processes մաթեմատիկան, work, հասկանալ having an գործընթացները, analytical mindset would ունենալ be այդպիսի a strong մտածելակերպ, դա foundation for someone to tackle any problem that exists in industry. Arto, how come you reduced your forecast from չեք 100 ձեր to 10 կանխատեսումը years? նվազեցրել 100-ից դարձրել It's more 10 useful, I think. տարի։ Ավելի օգտակար է այդպես։ All right, well, I just got the 3-minute mark about 3 minutes ago. 3 Does anyone րոպե else առաջ have ինձ any ասացին, որ 3 րոպե է մնացել։ burning things that they Այլ that you'd like հրատապ to ինչ-որ say ասելիք about ունեք։ workforce and AI to convey to everyone here? We are living in very exciting Մենք time շատ հետաքրքիր where ժամանակներում ենք computers are ապրում։ not only Համակարգիչները taking what people are not doing good, Տեսնում են calculations, ինչ մարդիկ լավ չեն memory, անում, հաշվարկ, but հիշողություն։ also going into Եվ մտնում those են նաև areas այն which ոլորտներ, always have been որոնք considered միշտ its human համարվել են privilege, մարդու its ability of create new things. նախապատվությունն է, այսինքն I think մարդուն this is, բնորոշ ոլորտում I'm նոր really glad բաներ that I am ստեղծելը։ in that period Շատ of ուրախ եմ, որ time. ես այս I was born in the ժամանակաշրջանում եմ time that I ապրում, could ծնվել see եմ այնպիսի entire growth ժամանակաշրջանում, from որ տեսնում եմ those ամբողջ աճը easy calculation այդ things to հաշվարկային these ապարատներից models մինչև for այսպիսի much more շատ ավելի creative things. ստեղծագործական գործ, ստեղծագործական աշխատանք անող all are also in մոդելներ։ Եվ this բոլորդ period of life. այդ նույն ժամանակաշրջանում եք ապրում ինչ այլոց։ Have fun with it. Honestly, like I'm excited about AI. I love it, and I like recommend to every Հայաստական one of you բանականություն try it եւ out. Like դուք եմ it's so խորհուրդ easy. տալիս It's փորձել։ like the non-coding environments nowadays are like so much fun. You can build your own little things. Այլ է շատ բան If you're technically like me, հարուցել I'm really արհեստական lazy, so I want to բանականությամբ, automate as much as possible on my շատ laptop. So go ավտոմատացնել, ahead. So much fun. շատ զվարճալի All է։ right. Thank you all so much. If you have any questions, you can find us after. And Հետո կարող եք մեզ good luck working with AI. I guess. հայաստական բանականության վրա կարող եք աշխատել եւ հաջողություն եմ ձեզ մաղթում։ Շնորհակալություն։ Thank you, our esteemed Շնորհակալություն, moderator and արգաժան panelists, for setting the record straight up here and զվարող transforming workforce. եւ Now I բանախոսներ don't have to worry հայաստական about, բանականության եւ AI աշխատուժի lawyers կապը taking քննարկելու over my մասին։ job. I can use them in my practice. Իմ պրակտիկայում կարող եմ սա Become a better attorney, օգտագործել ավելի լավ which is a huge relief, at least for me. աշխատելու So համար, դա now ինձ շատ է it's օգնում։ time for our keynote presentation, կլինի հիմնական breakthrough innovations and բանախոսներից their impact on human life. ազատությունը մարդու Centered կյանքի around վրա the forum's key theme, this keynote will introduce us to the overarching role that Բանախոսը breakthrough կներկայացնի technologies are having on եկումնային human life, տեխնոլոգիաների ազդեցությունը how they մարդու կյանքի progressively վրա եւ թե influence ինչպես են our դրանք daily ազդում մեր lives, առօրյա կյանքի industries, վրա, and our very existence as տարբեր a ոլորտների species. եւ մեր տեսակի We talk about the գոյության major վրա։ influence of AI in accelerating these processes and sparking new Արդյունքների innovations մասին, in նորարարության մասին, science and technology. գիտության I եւ will soon invite to տեխնոլոգիաների the stage our մասին, very հրավիրեմ own մեր Dr. Armen Orujian. դոկտոր Արմեն Օրուջյանին։ Dr. Դոկտոր Orujian Օրուջյանը is the founding CEO of հիմնադիր the գործադիր Foundation of տնօրենն է Armenian Science and Հայաստանի գիտության Technology. տեխնոլոգիաների Under his հիմնադրամի leadership, the առաջնորդում foundation has launched over 30 նրա ավելի քան science-intensive 30 education, գիտատար, research, քրթական and հետազոտական եւ commercialization առևտրային programs in ծրագրեր Armenia է and beyond. մեկնարկել His efforts Հայաստանում եւ propel Անդին, AI
and nurture STEM-related fields through our intensive educational programs. They engage globally prominent scientists with the local scientific community to produce academic publications and advanced science through highly regarded research grants. They accelerate cutting-edge innovation through startup incubators, venture builders, and accelerators. Their impact has reached over 6,000 students, scientists, Before joining FAST, Armin founded and was the CEO and the chairman of AFCO Corporation, one of the world's leading entrepreneurship platforms and consultant status with the UN Economic and Social Council, the UN Department of Public Information, and the World Intellectual Property Organization. Please welcome Dr. Armin. So I can see you. There you go. Welcome. Well, last couple of days, we heard a lot about artificial intelligence, from its origin to what it needs to do, from our colleagues here. Our friend Asho thinks AI is going to remain as an assistant. I wholeheartedly disagree with that notion. But today I don't want to talk to you about AI in particular. I want to talk to you about how did we go from AE to AI, and AE here is Adam and Eve. From great leaps to creating technology. So I wanted to speak to you a little bit about origin of technology, eras, and then how we interact with technology and how it impacts us and what's the future of human, along with technology. This is why I said I really don't agree that AI is going to remain as an assistant to us for very long. I'm asked to press right when I'm going to do this, so I'm pressing right, and it works not. Maybe because I'm pressing at this guy, I should press. Oh, it does work. Oh, okay. Okay. So part one will be discussion about technology. Let's talk about eras. Nomadic hunter and gatherer, this is the first time when we talk about technology and a human of some sort. So these are regular tools that you find, right? You use wood sticks and whatever it may be, or a stone. And then eventually you get to a point of controlling fire. And this part is important, and I'll get to it a bit later, why I like to generally speak about fire. So that will come later. And then we go to metal ages. And if we stay for a second on fire, if you don't have fire, forget about metal ages, because you need to heat this up for you to be able to do anything with metal ages. And if you don't know how to control fire, it's out of your way. Then we go to the first machines. All right, so this is, let me see if I can take it back. All right, I took it completely back. Oh, I see what's happening. You know what's happening? When I press, it actually doesn't work. I think there's a human there. It just pretends that this thing works. Is this right? Am I right? Okay. You guys. Artificial intelligence. That's actually how first artificial intelligence was. Pretend that you're doing. So this is when we invented clocks. The first machines. So I'll click. Let's see what happens. Let's see if my chip works. Very good. The beginnings of quantity production. This part is also important. Okay.
So up until this Ինչով era, այս տարաշրջանը people worked in մարդիկ their homes. տներում էին աշխատում։ So there was no concept of you're going to wake up 8 o'clock Չէ՞ in թե the morning առավոտին and go to some kind կարտանաս, of an կգնաս office ինչ-որ մի environment or some kind of a օֆիս, factory environment. ասեն գրասենյակ, No, միջավայր this եւ այլն։ Small people, kind of contractors of sorts. If you Իսկ think of it. կապալառուներ պատկերացրեք, They go պայմանագրով to some աշխատողներ։ sort of a main house, get the stuff, Գնում են ինչ-որ take it կենտրոն, home ստանում են ինչ-որ before բաներ, this era, ստանում and they տուն work. ու աշխատում։ Now, the beginnings Հիմա of quantity production, this is Հանրակական where արտադրության սկիզբը, humanity երբ is slowly մարդկությունը progressing կամաց into the անցնում է civilization that քաղաքակրթային we know այն today. մեզ այսօր հայտնի վիճակին, The full flowering of this steam age, and then combustion engine շոքու comes դար, in. Ներքինարման շարժիչն է հետո ի հայտ գալիս, The electrical and electronic age, this was էլեկտրադար, the time when էլեկտրոնիկայադար, Archie was saying, Աշոտի it's ասածն է, unfortunate that I was born and I saw ցավոք this ասում է whole ժամանակ thing, ծնվա, and I այդ think, ամեն ինչը տեսա։ I'm not going to assign that you were there when the steam engine Նշան was չեմ born, տա, but որ դուք շոկե քարշի the electrical շոկե and շարժիչի electronic ծնվելու age, I ժամանակ think, էլ more like it. արդեն And եղել, this is ծնված where եղել, we բայց are էլեկտրոնիկայի, today. էլեկտրականության The դարաշրջանում information and եղել է digital հաստատ։ age. Այսօր այս դարաշրջանն է Unfortunately, we տեղեկատվություն, haven't mastered it because I still cannot use a ինֆորմատիկա, clicker. ես դեռ չեմ մենք դեռ չենք տիրապետել, կամ կլիկեր դեռ չեմ կարողանում օգտագործել։ Հուսանք ինչ-որ պայմ ինձ կլիկեր պետք չի գա, բայց ժամանակակից տեխնոլոգիան էլ տեսեք, այսքան առաջընթացի պայմաններում այնուհանդերձ մենք չենք կարողանում տեխնոլոգիաները լիարժեք օգտագործել։ The age of deliberate evolution, and this is what I want to talk Այս է about. հաջորդ դարաշրջանը, And the reason I call it deliberate դիտավորյալ evolution էվոլյուցիայի is essentially up to դարաշրջանը this մանվում է, point, որովհետև մինչև այս evolution տարը, has been very մինչև այս slow, պահը էվոլյուցիան շատ դանդաղ survival է of the եղել։ fittest, as you know, you go to the Darwinian, Պահպանվել են, վերապրել են survival, ամենաուժեղները, դարվինյան մոտեցում, extinction of species, տեսակների birth of վերացում, new նոր species. տեսակների ծնունդ եւ առաջացում, The work that some of our colleagues do today, I see Որոշ մեր Avak գործընկերների is աշխատանք, seated here from Flagship and Flagship-ի, Barafayani Բարաֆայանի մեր spoke a գործընկերների lot about the work աշխատանքը that they're doing at Moderna. ներկայացվեց, մոդեռնայի And գործունեությունը Flagship. այստեղ ներկայացվեց, They probably don't Flagship-ը call it իրենք this, երևի but այսպիսի անուն չեն ընտրում they այդ are in this գործունեությունը, բայց իրենց business. բիզնեսը սա է։ And you could look at this and say, Սակայն this is դիտարկել quite ասել, scary, or you can look at this շատ and վախենալու say, է կամ նայել եւ ասել, finally, we're at a time where we վերջապես can եկավ actually become ժամանակը, the երբ մենք masters of our կարող faith. ենք մեր ճակատագիրը մեր Not ձեռքը faith, վերցնել։ but Մեր masters of our faith. ճակատագիրը, So մեր this is բախտը what մեր I would ձեռքը like վերցնել։ to speak to you Այս սրա about մասին եմ a little ուզում bit. մի փոքր խոսել։ But first, to part 2, human. Անցնենք երկրորդ մասին, This part մարդուն։ is critical in Այս discussing what's մարդը the interaction այս between մասը վճռորոշ է, human որպեսզի հասկանանք, թե and ինչպեսի technology. փոխհարաբերություն and why that կա exists մարդու in the եւ first place. տեխնոլոգիայի միջև եւ ինչու են պետք տեխնոլոգիաները ընդհանրապես։ Now, you have days when you think Օրեր են իմ սկսում ես մտածել, you're որ almighty. դուք ամենակարող ես, ոչ մի բան չի կարող ազդել քո վրա։ And then you have Քեզ days ոչինչ when you չի feel կարող so կանգնեցնել։ fragile. Օրեր կան, երբ որ Those of ասես, you, վայ, I այնքան don't know if this being փխրուն եմ։ those of you who are really not familiar with the term Եթե fragility, this ծանոթ is չեք very important when it այս comes to տերմինի discussion հետ, about human, շատ կարևոր because է, երբ որ խոսում ես if you eliminate մարդու this մասին, part, if you take եթե հանում fragility ես out of the equation, մարդու, there is no technological այսպես ասած, advancement really. կոտրվելու Speak a little bit more about this, ունակությունը, but I այս want to հավասարում ես լրիվ ուրիշ բան ես introduce ստանում։ this part Բայց ես about human կուզենայի that we don't think խոսել on daily մարդու basis. We մասին։ may know about this, but we don't really think about this. Մենք միգուցե And this is about չենք մտածում սրա մասին, բայց սա մեր in extreme մի situations. մասն է։ Ծայրահեղ can only իրավիճակներում last 3 մենք minutes կարող without ենք air, ընդամենը 3 3 days րոպե without ապրել water, առանց and օդի, 3 3 weeks օր without առանց ջրի, 3 շաբաթ food. առանց You սնունդի։ know, Earth is a small blue dot. Գիտեք, In early երկիր մոլորակը 2000s, I ընդամենը մի was փոքր working at կապույտ that time կետիկ է։ with Vice President Al Gore, who աշխատում է Al actually Gore-ի հետ, won նախագահ Nobel Al Gore-ի հետ, Prize for his work with inconvenient truth. որը And Նոբելյան one մրցանակ of է the ստացել ոչ slides հարմարավետ that Vice President will ճշմարտության show, in many ոչ of the հարմարավետ discussions that ճշմարտության we իր were having աշխատանքի as a համար։ group, it was called Climate Project at that time. Այդ ժամանակ մենք մի One խմբում thing ենք, was, որը how is it that you speak about զբաղվում էր changes on the կլիմայական planet փոփոխություններով։ without bringing people Ինչպես to կարող ենք despair? Because խոսել there's a fine line կլիմայի between despair փոփոխության կամ and hope. ընդհանրապես երկրագնդի վրա փոփոխությունների մասին You առանց want people to understand despair, but you don't want them to lose hope. You մարդկանց always want people to
հուսալքելու, առանց հույսի And there was ձեռքելու, this particular մարդը չի կարող slide ապրել առանց հույսի, that եւ you կա would go out կար մի slide, որը into the վերցնում ենք, կանում universe, and then ենք when you եւ look back at the ներկայացնում planet ենք։ Earth, and it was like Այսինքն a slide-ը small blue գիտեք ինչ dot, է։ and you've probably seen it in Պատկեր some է, of the images. It's like տիեզերքից a արված, tiny որի blue dot. վրա I մի wish փոքր I had կապույտ that կետ էր, image here. որը It would have been nice. But երկրագունդն that էր, small բոլորը blue dot տեսել is եք, այդ where մի we live. փոքր կապույտ կետի And that's վրա the մենք only բոլորս place where ապրում we ենք can live. եւ միակ տեղն է, որտեղ կարող ենք ապրել։ So it's very important. Հետևաբար չափազանց կարևոր է, որպեսզի այդ փոքր կապույտ կետիկը, որը մենք երբեմն չհրաշահում ենք, միշտ լինի։ Սա չէ, թե պետք է հիմնական ասել, այդ կապույտ կետիկը շատ բարենպաստ է, ընկերական է մեր հանդեպ։ Մարդիկ կարող են նույնիսկ ապրել այդ կապույտ կետիկի ընդհանրապես մի մասի վրա։ Չեն կարող ապրել մակերևույթից ցածր որտեղ, հողի տակ որտեղ օդ չկա։ Մենք չենք կարող ապրել նաև 500 meters 4500 մետրից բարձր։ because of air pressure and oxygen thickness and what have you. Եվ So on this կսկսվի, blue dot, այսպես ասած, 2/3 is water. You can't live in the water. թթվածնային Then you have քաղց kind of եւ 1/3 ընդդեմ ճնշման of խնդիրներ some եւ kind of a այլն։ mass, but you can't live all around it. You can only live some part of it. Այսինքն կարող ես ապրել ընդհանրապես այս հսկայական երկրագնդի մի փոքր մասի վրա, որտեղ մարդը կարող We է need to իրոք have ապրել, գոյատևել եւ այլն։ 21% oxygen concentration to breathe. You would Մենք think you just need oxygen. It could kill you. երբեմն ասում ենք մեզ թթվածին է պետք, բայց թթվածինը մաքուր ձեզ կսպանի։ Պիտի թթվածինը օդում կազմի 21%-ից ոչ ավել։ Մեր մարմնի ջերմաստիճանը պետք է լինի 36 Տեսնեք ինչքան սահմանափակումներ կարող ասել, այլ թող ապրենք ի վերջո։ Over 42, but no, sorry, man. Ես ուզում եմ որ իմ 42 լինի ջերմությունս, բայց այդ կլինի մահացու։ Լավ, ուզում 21 աստիճանով ապրեմ, որ սառեմ, բայց էլի կմեռնեք։ Մարդը չափազանց նուրբ փխրուն էակ է։ Նույնիսկ այս երկրագնդի վրա, մեր մոլորակի վրա, չենք խոսում ստեղ ասուպի And it becomes extremely կամ complicated աստղանման when որը you look մարմնի into մասին երկրագնդի all վրա of this and մարդը you're ապրում է saying, սահմանափակումների տակ։ Եվ այս ամեն ինչի հետ մեկտեղ մենք ասում ենք, how do we deal with that biological որ կան fragility կարիքներ, that we ինչպես have? ենք լուծում մեր կենսաբանական փխրունությունը։ We need to survive. Մեզ We need պետք է water, վերապրելու համար we ջուր, need food, սնունդ and we need shelter. եւ մեզ պետք է նաեւ All կացարան, of you. տանիք, All of ծածկ, us. No բոլորիս։ exception. Բացառություն չունենք այս հարցում։ So this is critical. It Եվ creates սա կարևոր a է։ need for humanity. Այս դեպքում առաջանում է No matter who you are, մարդկության it doesn't matter. կարիքը։ You're the Queen of England, Կապ President չունի, of the դուք United ԱՄՆ-ի States, նախագահն եք, Անգլիայի թագավորն եք արդեն, the most թագուհին powerful չանցավ, person, whatever it եւ is, նույնիսկ You're gonna come back to ամենահզոր this. մարդը every time. վերադառնալու եք սրան ամեն անգամ։ This creates scarcity. Եվ սա առաջացնում է, You know how we think of scarcity? այսպես We ասած, say, look, ռեսուրսների this thing անբավարարություն։ exists Ոնց out ենք there, մենք maybe it պատկերացնում exists in սա։ Africa now, maybe some Միգուցե parts այս of սովը Asia. եւ ռեսուրսների պակասը կա Ասիայի որոշ You know, հատվածներում, maybe some Աֆրիկայում people can argue որոշ it մարդիկ կարող են exists ասել, որ here in այստեղ Armenia. Հայաստանում էլ կա I'm telling you, scarcity անբավարարություն, exists in պակաս։ every part Այդ of the ասեմ planet. դες, երկրագնդի ցանկացած կետում կա Scarcity դա։ exists with Elon Musk, Իլոն Մասկն է ունի $250 billion. 250 միլիարդ դոլար ունենալով իր հաշվին։ And then you can ask a question, why the Այդ hell does he դեպքում need կարող եք 250 billion? հարցեր He probably տակին doesn't եւ know that ամենակարևոր either. հարցը Well, he can այդ say that դեպքում ինչին է because I պետք է wanna take humanity 250 to Mars. միլիարդը։ So that's one Միգուցե argument. որովհետեւ ուզում է մարդկությանը But in տեղափոխել reality, Մարսում you have ապրելու։ this feel Բայց of իրականությունը agony that այն you է, don't որ know when your resources are going to expire, when you're մենք going to ապրում run ենք out of ագոնիայի food, վիճակով, այսինքն մենք water and մտածում ենք երբ է shelter. So you վերջանալու create ջուրը, these երբ է վերջանալու redundancies. հացը, Constantly you create these օդը, redundancies չգիտեմ, kind of to push the երբ agony այլևս տանիք of that չենք ունում եւ survival այս as far away as ագոնյան you ստիպում է can. մեզ Because գոյատևել, $1 billion, ապրել։ you know, things could happen and then you Եթե can spend all of this money and միլիարդներ then get ունենաս, more ինչ water, որ get բան more պատահի food, get միլիարդներ more պրասես shelter. մի քիչ But if you միգուցե have որ $250 ջուր billion, you can ունենաս do a lot more of that. եւ You can ասենք get a lot տանիք more ունենաս, food, a եթե lot more what- մի 50 whatever միլիարդ it ունենաս, կարող may ավելի be, շատ ջուր ուտելիք you know, եւ at the end, you're տանիք ունենաս, coming բայց to that վերջի basic վերջը biological հասնում ես that քո creates a dependency, կենսականական that creates պրիմիտիվ scarcity, especially կարիքները, as our numbers որը grow.
ստեղծում է այս ագոնյան եւ վախը, որ պակաս լինել ամեն ինչ, եւ մարդկանց թիվը ավելանում է եւ այլևս կարող է այդ ռեսուրսը բավարար չլինի եւ սա մի բան է, որի մասին մենք չենք կարող չխոսել եւ որը երբեք մեզ չի լքելու սրա մասին կարող ենք ասել այդ դեպքում ինչ է սա նշանակում մեզ համար վաղ տեխնոլոգիաներ հիշում եք ասացի որ վերադառնալու եմ կրակին մի քիչ ավելի ուշ օջախին այսպես ասած երբ մենք նայում ենք մարդկանց մարդուն մինչև homo sapiens-ը start using tools about 10 million years ago. 10 միլիոն տարի առաջ մարդիկ սկսեցին օգտագործել առաջին գործիքները։ Եթե նայում ենք մարդու նախորդին, չգիտեմ ինչ մասին եք խոսում, շիմպանզեի, չգիտեմ մարդանման կապիկի եւ այլն։ 11 million years ago when we've kind of separated, one guy decided I'm going to go left. Էմպայից երբ որ մենք որոշեցինք բաժանվել եւ ասենք մեկը գնում է աջ մյուսը ձախ 20 միլիոն տարի առաջ, հետո 10 միլիոն առաջ սկսեցինք օգտագործել առաջին գործիքները։ Շատ արագ մի շտապեք, մի վրազեք, ես ձեզ կասեմ երբ ուր գնալ։ Աբն when we come to մի քիչ շտապեցնում ենք, բայց երբ մենք հասնում ենք այսպես այն տեսակներին, որոնք մեզ ավելի մոտ են կանգնած։ When we talk about making fire is very different than having access to fire because humans were exposed to fire way before the 600,000 BC. But being exposed to fire because lava happens or some kind of a lightning happens and then forests are burned, whatever it may be, then you have fire. Then burn wood, whatever it may be. But to actually make fire and to control it, it was essentially the first advancement of technology. Դժվար էր։ Եվ ըստ էության սա մարդկային տեխնոլոգիայի առաջին նվաճումն էր, երբ մարդը սովորեց օգտագործել այս գործիքը, որը հնարավորություն տվեց նոր բաների հասնելու։ Առաջին նշաններից մեկը, որ մարդը սկսել է վերափոխել իր կենսաբանական կախվածությունը բնությունից իհայտ եկա 600,000 տարի առաջ։ Later technologies, I spoke about a little bit about redundancies, help humans to create redundancies. And redundancy here is very simple. So imagine these guys were able to օժանդակ միջոցներ։ Նայեք, ապրացեք, մարդը սովորում է հսկել կրակը, սկսում է եփել իր ուտելիքը։ Հետո գալիս է խնդիր, որ ունենք մեծ քանակությամբ սնունդ, բայց մեզ մեծ կային պահել, ուրեմն պետք է եւս մեկ տեխնոլոգիա, որը հնարավորություն կտա պահեստավորել, պահպանել սնունդը։ Եվ ըստ էության անցնել գյուղատնտեսական նոր տեխնոլոգիաների եւ այլն եւ այլն։ Այսինքն սառեցման խնդիր է գալիս արդեն պահպանել նպատակով։ Essentially, next. So this helps you build capacities that kind of frees you. This is what we speak about a minute ago. I mentioned Elon Musk. This is what I mean by creating very fast bank accounts, which frees you up. Մեծ բանկային հաշիվներնի, բայց դա սկսում է քեզ սառացնել արդեն։ Financial capacity or Դու intellectual սկսում ես capacity, ունենալ then you start ինտելեկտուալ doing this harder կարողություններ, ֆինանսական to կարողություններ եւ compensate հետո for exchanging your սկսում ես many of մտածել you smart bright people here, you've gone to school and you've studied for ոնց այդ some of ամեն you ինչը 20 years, 25 ստանաս years. Guess հետ։ why? Հիմա Because at դրանից the end շատերը say, խելացի I մարդիկ want to գնացել եք sell համալսարան ավարտել եք, հետո this investment of գիտելիք եք 20, ձեռք բերել, 25 years into ինչ my որ knowledge 20-25 տարի generation ինչ որ բան եք ներդրել for ձեր կրթության մեջ $10,000, եւ ասում եք ուզում եմ ծախեմ իմ այս 25 տարվա ներդրումը, չգիտեմ, $1,000, 10,000, 25,000, չգիտեմ, 100,000 ավակի դեպքում it's really that միլիոններով։ kind of an exchange that you're looking to make in life. Այսինքն սա փորձում եք անել, որպես ձեր կյանքում ինչ-որ փոփոխություն տեղի ունենա։ Այստեղ What does future գալիս է entail for հարց։ us? And this is where Իսկ ապագան մեզ ինչ է բերելու։ I want to make a point of this separation Եվ of այստեղ եմ ուզում այս բաժանման կետը դնել։ scarcity, human dependency, Անբավարարություն, and the մարդկային reason technology was կախվածություն developed, and the եւ future տեխնոլոգիաների զարգացում, that is
dramatically different than what we imagine and what we think of ուղղված now. նրան, որ մենք ունենանք մի ապագա, որի մասին հիմա չենք կարող նույնիսկ մտածել։ Երբ մենք օրինակ մտածում ենք smart կամ խելամիտ տեխնոլոգիաների մասին, even renewable technologies, and I want to show you this image. տեխնոլոգիաները կուզենայի դες ցույց տալիս պատկերը նայեք։ So this is incredible, right? And I bet you Հողմակայան countries, է։ when they install these things, they're Այն extremely proud. պետությունները, որոնք որ տեղադրել են And they should սրանք, be, տեղակայացրել, սրանք հպարտանում են Now, դրանով եւ պիտի they're becoming հպարտանան, carbon neutral. որովհետեւ աստիճանաբար դառնում են If you ask the ածխածնաչեզոք question, պետություններ, how is marine life բայց impacted by this? ինչպես է սա ազդում ծովային կյանքի վրա։ Մեկը հարցրել է, There's a lot of creatures that որովհետեւ live այդտեղ կան where մեծ all of this թվով was built. կենդանիներ, որոնք ապրում են այն տարածքում, որտեղ այս ամեն ինչը Or the կառուցվել next է։ image, or this Կամ image. հաջորդ պատկերը You know, you նայեք, can have all the electric cars you want, կարող եք աշխարհի բոլոր էլեկտրական but մեքենաները when you ունենալ, cut through a հավաքել forest միտեղ, of բայց this երբ որ nature, for instance, այսինքն այս բնական անտառի միջով երբ որ ճանապարհ եք spoil կառուցում, soil, փչացնում եք հողը, wildfires, առաջացնում եք, species die չգիտեմ, out only because they անտառային cannot go from one հրդեհներ, side to another. կենդանիներն են Believe it or սկսում not, վերանալ, trees do communicate. իրավիճակի You չեն cut those օրինակ types of communications. տեղափոխվել անտառի մի հատվածից մյուս, որովհետև այդ ճանապարհը But as կառուցելով long as we have ծառերը իրարից հեռացրել this եք։ need to survive, Եվ and this need to survive is in վերապրելու that այս very կարիքը nature դրված that է we're dependent on այն food, բնության մեջ, water, որը մենք ունենք, որ մենք կախված oxygen, ենք օդից, shelter. ջրից, We're հացից, always going to տանիքից, transform կացարանից։ Եվ մենք փորձում ենք ամեն ինչ վերափոխել the environment. եւ փորձում ենք դրա համար վերափոխել շրջակա միջավայրը։ So this is going to be continuous. Եվ It doesn't matter what we do. It's շարունակական է unavoidable. լինելու։ Սա անխուսափելի է, Because ինչ the way էլ we որ look անենք, at սա լինելու technology է։ and the way we look at humans. Սա գալիս է նրանից, թե But what ինչպես if ենք we մենք started ընկալում thinking տեխնոլոգիան slightly եւ differently? մարդուն։ Բայց ինչ կլինի, եթե մի քիչ այլ տեսանկյունից նայենք։ We start the Ինչ transformation կլինի, եթե մենք սկսենք of մարդ արարածի տրանսֆորմացիա։ because if you transform the human, Եթե your դու scarcity immediately disappears. փոխում ես մարդուն, այդ You ոչ only բավարար have լինել ինչ որ scarcity բանի because միանգամից you have the վերանում է։ need Դու for ունես դա, որովհետև food, for կա shelter, կարիք for all of these տանիքի, elements ուտելիքի եւ մյուս բաները։ that make the human Բոլոր the այն human that էլեմենտները, is. որից կազմված է մարդը կամ որը The մարդուն work դարձնում է that, մարդ, you know, our friends միգուցե do պետք է at վերափոխվեն մեր flagship pioneering, flagship pioneering-ի some of the stuff that գործընկերները we've եւ been մոդեռնայում working here. մեր ընկերների We try to արածը look at the world that is going to այն be ինչ մենք so անում ենք far այստեղ։ advanced, so far Մենք ahead of փորձում ենք us. տեսնել, որ աշխարհը լինելու է մեզանից այնքան It առաջ, changes how you որ think of future. Changes how you think of փոփոխությունները, yourself. որոնք Changes դուք how you think of humanity. որոնց միջոցով դուք դա փոխում է, Changes ավելի how ճիշտ you դա think of a վերափոխում human է, species. թե ինչպես եք դուք ընկալում մարդուն, մարդահարածին, And when ապագան, it comes to տեխնոլոգիաները, development, բնությունը եւ when it comes այլն։ to investment, when it comes to Երբ private խոսքը resources, գնում է արդեն ներդրումների behind մասին, այդ transformational տրանսֆորմացիոն technology, տեխնոլոգիաների you տակ actually think of գումար transformation of դնելու yourself. մասին, դուք սկսում եք մտածել սեփական տրանսֆորմացիայի մասին։ Now, where it would take you Ուր դա կհասցնի ձեզ։ is really all in your hands. Ձեր ձեռքերում է։ What type of species will become is also all in our hands. Եվ ինչպիսի ինչ տեսակ մենք կդառնանք, դարձյալ մեր ձեռքերում է։ Շնորհակալություն։ Thank you, Dr. Orujan, for highlighting how Շնորհակալություն, breakthrough դոկտոր innovations are Orujan, propelling us towards a better, թե more advanced work ինչպես in our spheres and domain. And as a ԱՎ vast եւ foundation տեխնոլոգիաների employee, I would զարգացում like to տանում take ես this նոր opportunity to ուղղությամբ նոր thank Armin տրանսֆորմացիան for եւ his մենք ուզում ենք excellent շնորհակալություն leadership and հայտնել guidance. Արմենին իր To փայլուն continue, we have a առաջնորդության եւ very ուղղորդման համար։ exciting Մենք panel ունենք եւս ahead մի of us. հետաքրքիր We will explore քննարկումներ the արժեվ պանելային fascinating ways քննարկում։ AI is Մենք reshaping our պիտի cities. փորձենք հասկանալ, թե Our panelists ինչպես է today will touch upon the ԱԲ-ն main challenges of our փոխում մեր urban քաղաքները։ environment and Խոսելու ենք այսպես քաղաքային միջավայրի մասնագետների հետ։ Նրանք պիտի օգնեն մեզ հասկանալ, թե ինչպես կարող է ԱԲ-ն բարելավել մեր կյանքը,
խթանել տնտեսական աճը and challenge our եւ infrastructure. երբեմն նաև մարտահրավերներ Ms. Gabrielle Gauthier is the Senior Vice առաջացնել President for մեզ European ենթակացվածների Public համար։ Affairs and High Gabrielle Representative of Gauthier. the Chairman and CEO of Total Energies, member of Total Past Energies Advisory Board, SE and our esteemed moderator of today's panel. ներկայացուցիչը Please welcome. ԵՄ հաստատություններում եւ գործադիր տնօրենը Ֆրանսիական Total Energies CE ընկերության։ Thank you very much, Liana, for the introduction. Շնորհակալություն։ First of all, let me tell you what a pleasure it is for me to be back Նախ ասեմ, here. որ մեծ ուրախություն է պատիվ ինձ համար հետ վերադառնալով Andre and Նուբարին, of course, Ռուբենին, Armen Անդրեին, for Արմենին, բոլորին շնորհակալություն հայտնել And, այս փայլուն it's always a միջոցառման pleasure համար to միշտ see the հաճելի է progress տեսնել այն FAST is առաջընթացը, doing so որը quickly. արձանագրում է FAST-ը եւ Every արձանագրում այսքան արագ։ I see Ամեն անգամ, that երբ back in Yerevan վերադառնում եմ and Երևան, experience the տեսնում եմ դա, enthusiasm and the energy. զգում եմ այն էներգիան եւ էնտուզիազմը, որը կա այս Now, today հիմնադրամում։ I'll be talking. Yes, I've been for 20 years in the IT and telecom sector. Եղել եմ ՏՏ եւ հեռահաղորդակցության ոլորտում, սկզբում պետական, հետո նաեւ մասնավոր։ Եղել եմ հեռահաղորդակցության ոլորտի կարգավորող մարմնի աշխատակից եւ հետո նաեւ անցել եմ մասնավոր ոլորտ, փորձել եմ ՏՏ լուծումներ եւ առաջարկություններ բերել խելացի քաղաքներ եւ հետո French Caisse de dépôt, which is Caisse the de public dépôt, arm of the ֆրանսիական state to invest in public-private partnerships գործակալության in ներդրումային transport, լուծումներն energy, են telecom, առաջնորդել հեռահաղորդակցության partner տրանսպորտի solutions and also in smart կապի city ոլորտում startups. այս կազմակերպությունը հանդիսանում է And then պետության I այսպես moved ասած from megabits ներդրումային to megawatts and megatons of CO2 ձեռքը and joined the Total Energies հետո first to lead անցել եմ all the Total Energies, decarbonization businesses. որ That is the սկզբից ventures, ղեկավարել եմ hydrogen դեկարբոնիզացիային business, ուղղված the ծառայությունները, non-carbon, հետո non-fossil businesses. այսպես ասած And today, my CEO sent me to Brussels because we are in the middle in Europe. այն ծառայությունները, որոնք չեն Rather big պահանջում move towards կախվածություն decarbonization, but also հանածո energy crisis. So, աղբյուրներից having եւ in mind հանածով all արարելիքից these pillars from եւ telecom, հիմնական IT, աշխատանքս and ուղղված է energy, հենց I ածխածնից think we կամ today դրական are going ածխածնային to be able to handle մակարդակի հասնելուն the topic of the եւ day, which հետո is արդեն հասել smart եմ cities. մի քիչ Cities. այլ Our ոլորտի century is experiencing a սկսել եմ strong զբաղվել move of նաեւ urbanization. 70% of the ԱԲ-ով world population will be 70%-ը urban by 2050. աշխարհի And բնակչության մինչև cities 2050 թվականն նրա consume քաղաքաբնակ, իսկ 75% քաղաքները of energy and սպառում են concentrate 75% էներգիայի greenhouse եւ gas emissions. 80%-ով So there are a ապահովում են There perhaps are ջերմոցային գազերի concentrations on the արտանետումը։ 4Ds that Andre yesterday mentioned. Երեք Անդրեն The խոսում 4D էր challenges. 40 մարտահրավերների Decarbonization, մասին, disruption by technology. 4D մարտահրավերների մասին, դեկարբոնիզացիա, քայքայում, որը որ գալիս է մարտահրավերների հետևանքով, դեգլոբալիզացիա եւ ապագլոբալիզացիա, ապա կենտրոնացում։ Եվ այս իմաստով անհրաժեշտ է բարելավել տեխնոլոգիաների օգնությամբ մեր կառավարման ունակությունները դարձնել քաղաքները ավելի կենսունակ եւ ավելի հասանելի բոլորի համար։ Այդ պատճառով էլ պատիվ ունեմ ողջունելու այս նիստին երեք Two of them being planners, they are called the panel. Ms. մասնակիցները Arnel Paciano-Casanova, who is president Arnel and CEO of Paciano Consulting and Casanova, founder նախագահ եւ of գործադիր տնօրեն Clark Abram Green City. Consulting, Please, Arnel, join the Clark panel. Green City համահիմնադիր, And Raslan Ahmad, հիմնադիր who is senior Ֆիլիպիններից, vice president Raslan of Malaysian Ahmad, Industry Government, Group of High Tech in Malaysia, but also chair of Մալազիայում Malaysian Smart City բարձր Alliance տեխնոլոգիաների Association. And Adam ոլորտի պետական խմբի ղեկավար Kablanyan, who is եւ Ադամ CEO Կաբլանյան, of Sinora, but who's a Sinora, serial entrepreneur. It's not the first company he is founding and Սինորա investing. ընկերության And who will give us գործադիրներն his դուրս view as an առաջին investor ընկերությունը չէ, որ ինքը and an ստեղծել է եւ ինքը entrepreneur կներկայացնի իր մոտեցումները in որպես solutions to this smart city. Please join me to գործարար the panel. եւ նորարար եւ որոշակի լուծումների հեղինակ։ Perhaps in the first round of questions, Երևի թե I will հարցերի առաջին փուլը ask mainly Arnel and
ուղղված կլինի Ռասլանին եւ Արնոլին, որպեսզի ներկայացնեն իրենց ծրագրերը, որովհետեւ իրենք հղացել են այդ գաղափարը եւ հետո ստեղծել այդ խելացի քաղաքները։ Առաջին հարցը ուրեմն հետեւյալն է. Որն է եղել նախնական պլանը, սկզբնական պլանը, ինչու խելացի քաղաք ձեր երկրներում, Մալազիայում եւ Ֆիլիպիններում, եւ հետո մենք խոսենք այն մասին, թե ինչպես եւ ինչու են դրանք խելացի քաղաքներ, եւ հետո կլսենք նաեւ Ադամի արձագանքը դրան, թե որոնք են մարտահրավերները, որոնք կան խելացի քաղաքներում։ Արնել ինչու խելացի քաղաք եւ ինչպես կարելի է տեսնել այդտեղ խելացի քաղաք։ Շնորհակալություն Գաբրիել։ When I started master planning, Երբ սկսեցի կազմել գլխավոր պլանը Կլարկ քաղաքի, դա ավեշատ պայմանավորված էր վերապրումով։ Ֆիլիպինները կլիմայի փոփոխության տեսանկյունից ամենախոցելի երկրներից մեկն է։ Մենք անընդհատ հայտնվում ենք Խաղաղօվկիանոսյան փոթորիկների կիզակետում եւ ես ինքս ապրել եմ տրուշոբներում եւ զգացել եմ աղքատ համայնքում ապրելու նվաստացուցիչ հետևանքը եւ դրա հետ մեկտեղ հասկացել եմ համայնքում ապրելու ասած առատաձեռնությունը եւ աջակցությունը, փոխադարձ օգնությունը։ Ապրում ենք տրուշոբներում, բայց համայնք ենք եւ երբ նայում եմ հիմա խելացի քաղաքին, առաջին հերթին նայում եմ խելացի քաղաքին որպես տեխնոլոգիաների կիրառման տեղ, որը հնարավորություն է տալիս բարելավել մարդու կյանքը, հատկապես հասարակ մարդկանց կյանքը։ Դա հարուստների քաղաք չի, քաղաք է բոլորի համար։ Քաղաք, որտեղ հնարավոր է համատեղել հնարավորությունը տեխնոլոգիաների բոլորի համար հասանելի է կրթությունը։ Բոլորը կարող են ունենալ հասանելի առողջապահական ծառայություններ եւ ըստ էության փորձում ենք օգտագործել տեխնոլոգիաները եւ արհեստական բանականությունը, որպեսզի աղքատ մարդուն հնարավորություն տանք ապրել։ Եվ բնականաբար քաղաքային իշխանությունները կարող են ձեզ համար աշխատանք գտել կամ էլ գտնեն ինչ-որ բան ձեզ համար, ինչ-որ տեղ կա պակաս մի տեղ, բայց ինչ-որ այլ տեղ կա ավելցուկ տեխնոլոգիաների միջոցով փորձում ենք գտնել դրանք համատեղելու հնարավորություն, այսինքն մեկը մյուսի կողքը դնելու իրար հետ աշխատացնելու հնարավորությունը։ Թափանցիկություն, հաշվետվողականություն, առաջնորդի համար իրավունքի գերակայություն, օրենքի, առջև բոլորի հավասարություն, սրանք բոլորը այն սկզբունքներն են, որոնք չափազանց կարևոր են այդ քաղաքում։ Բոլորը ունեն երազանք եւ այդ երազանքը երբեք չի սահմանվում շրջակա միջավայրի կամ բնության հարցերին, ապա ընդունում ենք, որ կլիմայի փոփոխությունը իրականություն է, հետևաբար պետք է ունենանք էներգախնայող քաղաք, պետք է ունենանք ավելի առողջ եւ ավելի արտադրողական, այսպես ասած, քաղաքացիներ, որոնք որ ավելի քիչ կհիվանդանան, քիչ ծախս կառաջացնեն եւ ավելի լավ կաշխատեն։ Thank you, Gabriel, and thank you, Herman and Fast, for inviting us for this important Շնորհակալություն, որ հրավիրեցիք մեզ այս կարևոր հանդիպումը։ Վերջին մի քանի օրերի ընթացքում շատ տպավորված եմ նրանով, թե ինչ եք դուք կարողացել հասնել։ Եվ կարելի է տեսնել, թե ինչպես կարող ենք աշխատել միասին եւ փորձենք ԱԲ-ի օգնությամբ ունենալ իրոք խելացի քաղաքներ։ Ուղղակի մի քանի խոսքով ասեմ։ Ծրագրի մասին հետո կարող ենք ավելի մանրամասներ անդրադառնալ։ Առաջին սլայդը եթե կարելի է ցույց տվեք, խնդրում եմ։ I think for since yesterday and today we are highlighting Երեկ եւ այսօր մենք բավականին մեծ թվով խնդիրներ ենք անդրադառնում։ not just a new urban agenda. Մալասիական քաղաքները անցնում են ինչպես եւ այլ երկրների քաղաքներ խոշոր ճգնաժամի միջով սնունդն է, էլեկտրաէներգիան է, սանիտարական ծառայությունն եւ այլն, ինչը բնականաբար
լրջորեն ազդել է մեր ապագա սերունդների հնարավորությունների վրա։ Մենք որպես զարգացող եւ փոքր երկիր պիտի ավելի լավ պլանավորում իրականացնենք եւ հետո իրականացնենք այդ պլանները, որոնք հնարավորություն կտան բոլորին միավորել նույն օրակարգի շուրջ։ Մեր երկրում մեր բնակչության 75%-ը բնակվում է քաղաքում։ Achieve 4% yearly. So you can imagine the pressure of our administrator managing city. We need to address the lot of issues in terms of waste, transportation. Կան բազմաթիվ խնդիրներ, որոնք որ մենք ստիպված ենք լուծել քաղաքում, եւ խնդիրները վերաբերում են աղբահանությանը, թափոնների կառավարմանը, տրանսպորտին, էլեկտրաէներգիայի մատակարարմանը եւ այլն։ Սանիտարական ջրամատակարարման եւ ջրհեռացման ծառայությունները, եւ սա պահանջում է լուրջ համակարգում քաղաքային իշխանությունների, համայնքի եւ կառավարության միջև եւ սա արվում է նաեւ նպատակով որպեսզի ապահովի ավելի մեծ հավասարություն եւ ավելի արդյունավետ գործունեություն եւ այս բոլոր խնդիրները երբ որ հավաքում ես մեկտեղ փորձում ես գտնել առավել արդյունավետ լուծումներ կառավարության նախաձեռնություններից մեկը կոչվում է Մալազիայի խելացի քաղաքների համակարգ 10-25 թվականներին շրջանակային նախաձեռնություններ, որտեղ որ խոսվում է տեղական իշխանությունների մակարդակում ներդրումներ իրականացնեն, ընդ որում խոսվում է դրա մասին, որ պետք է համագործակցել ոչ միայն Մալազիայի սահմաններից ներս, այլ նաև արտասահմանյան գործընկերների հետ, հատկապես խելացի էլեկտրաէներգիայի ոլորտում, օրինակ հիմա մենք փորձում ենք ստեղծել խելացի ցանց, ծրագիրը ֆինանսավորում է UNIDON, մենք հիմա 20 քաղաքներից մեկն ենք, որը ցուցադրական ծրագիր է իրականացնում եւ փորձում է ներկայացնել, թե ինչպես կարելի է ունենալ ինտեգրված պլատֆորմ, որտեղ որ հավաքված են, հարթակ, որտեղ որ հավաքված են տարբեր ծառայություններ, տարբեր լուծումներ եւ ինչպես է դա կառավարվում ԱԲ-ի օգնությամբ։ Խոսքը գնում է իհարկե կայուն, թափանցիկ եւ հուսալի տեխնոլոգիաներ ունենալու մասին եւ բնականաբար մենք փորձում ենք գտնել աշխատանքային այն մոտեցումները, որոնք հնարավորություն կտան ապահովել նաեւ մեր քաղաքացիների մասնակցությունը։ Այսինքն քաղաքացիները պետք է մտածեն այն բանի մասին, որ այդ էներգիայի սպառման կրճատումը, մյուս բաները իրենց շահերից է բխում։ Մենք դեռ կվերադառնանք դրան, Ադամ։ Ինչպես կարձագանքեք կամ մինչև այդ, ինչպիսի լուծումներ եք դուք տալիս կամ առաջարկում խելացի քաղաքներին, որպես ներդրող եւ որպես ձեռնարկատեր, ձեռներեց։ Ինչ որ տեսել ենք, այստեղ կարծես թե հետաքրքիր է։ Կան որոշակի մարտահրավերներ, դա ենք տեսնում եւ կուզենայի ընդհանրապես հասկանալ, թե ինչպես եք դրանց մի մասի հարցը լուծում։ Ինչ որ դուք քննարկում եք այստեղ ուտոպիա է, բայց շատ ներշնչող է։ Աշխարհը դրա կարիքը ունի, մենք ընդհանուր գլոբալ տաքացման հետևանքով անհրաժեշտություն է առաջանում տեղափոխել գոյություն ունեցող քաղաքները, ասենք նույն ծովեզերիա շրջաններ եւ երևի թե բնակչության 50%-ը շուտով այս տեմպերով այնտեղ է ապրելու, որպես ներդրող ով ներդրումներ է կատարել նաև IoT-ներում եւ խելացի քաղաքներում, պիտի խոսեմ նրա մասին, թե ինչքան դժվար է հասնել այս ուտոպիայի իրականացմանը։ Մեկ քանի տարի առաջ ես որոշեցի Երևանում կառուցել smart տուն, խելացի տուն։ Եվ հիմա ունեմ 4 տարի անց 80%-անոց խելացի տուն։ 187 տարբեր տվիչ ունեմ, սենսորներ ունեմ։
Ամեն անգամ երբ գալիս եմ, ասեմ ինչ մարտավարներ կան։ Ստիպված եմ բատարայեկեքի 20%-ը փոխել, որովհետև չեն աշխատում։ Ինչի եմ օրինակը տալիս, որպեսզի հասկանաք, թե այն ինչ որ քննարկվում է եւ ինչ պլանավորում որ քննարկվում է, ինչով է կարեւոր եւ ինչ հետևանքներ կարող ունի։ Ունեմ վարակույրներ, որոնք որ ավտոմատ բացվում, փակվում են, ելնելով արևի դիրքից եւ ջերմաստիճանից։ Ունեմ այլ լուծումներ, որոնք ավտոմատ միացնում, անջատում են, ասենք օդափոխությունը։ Չկան այսօր կոնտրոլորներ, որոնք որ հնարավորություն կտան 187-ն էլ ղեկավարել, երկու տարբեր կառավարման վահանակներ ունեմ, որոնցով ղեկավարում եմ դրանք։ Եվ ամեն շաբաթ, ասում եմ 4 տարի անց, ամեն շաբաթ ստիպված եմ ինչ-որ բաներ կարգաբերել, ուղղել, դզել, շտկել, աշխատացնել։ Եվ սա ցույց է տալիս, խոսքը մի տան մասին է։ Հիմա կարող եք պատկերացնել, եթե մի խելացի տունն է այդքան էներգիա խլում ձեզանից, որ աշխատեք, պատկերացրեք քաղաքը։ Մի քանի օր առաջ էինք մի քանի օր առաջ կինս էր եկել այստեղ եւ ինքը վարժված է, ասենք, քնել գիշերը։ Ժամը 8-ին պատկերացրեք առավոտյան վարակույրները ավտոմատ բացվեցին, իսկ ինքը սովոր է մութ տեղ քնելով։ Ստիպված եղանք վերածրագրավորել կամ վարժված է, ասենք, նստած էր մեկը բան էինք դիտում, հանկարծ լույսերը վառվեցին, որտեղ այդ ժամը ծրագրած էր լույսերը վառելու համար։ Հասկանում եք էլի, որ լուրջ խնդիրներ միշտ լինում են եւ պատկերացրեք ընդհանրապես խելացի տունը ինչքան խնդիր է առաջացնում։ Հարցը ինչու՞մ է։ Ես ինքս ստիպված եմ եղել սովորել այս ամեն ինչ, հասկանալ թե ինչ է նշանակում խելացի տուն եւ խելացի քաղաք, որպեսզի երբ ներդրում կատարեմ, իմանամ ինչի մեջ եմ փող դնում, ինչ նպատակով եւ ինչ եմ ակնկալելու։ Սա ընդհանրապես հնարավորություն է, մի հնարավորություն է հասկանալ այն տարածքը, որտեղ որ ապրում եմ։ Հիմա այլ լուծումները բազմաթիվ են։ Եվ ապրել եմ վերջին 3.5 տարին Գերմանիայում, օրինակ այնտեղ գտել եմ մի ընկերություն, որը որ խելացի լուսավորություն է ապահովում քաղաքին, ծրագիր ունեմ ծրագիր ունեին Ռուսաստանի Դաշնությունում Սիբիրիում գտնվող մի համալսարանի հետ, որը որ մշակում էր իրենց համար խելացի լուսավորություն։ Այսինքն խոսքը գնում էր նրա մասին, որ ուսումնասիրվեր եւ որոշվեր, թե որտեղ է անհրաժեշտ ունենալ փողոցային լուսավորություն։ Մեքենաների շարժման ժամանակ այդքան էլ պետք չի, որտեղ մեքենաները ունեն նաեւ իրենց սեփական լույսերը, որոնք կարող են լուսացակներն կարող են միացնել եւ դրանով այսպես տեղաշարժվել։ Եվ ըստ էության սրա միջոցով հնարավոր է հասնել մինչև 70% էներգախնայության։ Եվ խոսքը գնում է մոտավորապես 5 միլիոն լուսավորության լամպերի մասին։ Բավական մեծ խնայողություններ սպասվում այստեղ։ Ինչ չկար այստեղ մասնավոր ներդրող, եթե դու կարողանաս իհարկե պետական մասնավոր գործընկերություն ունենաս նաև ներառականություն, սոցիալական արդարություն սրա միջոցով ապահովես, դարձնես այդ տեխնոլոգիաները ավելի հասանելի, այսինքն դրա միջոցով բարելավես նաև կյանքի որակը այդ շատ լավ է, բայց ներդրողի տեսանկյունից մենք պիտի նաև մեր եկամտաբերությունը նայենք։ Այս դեպքում եկամտաբերությունը շատ լավն էր։ Այնտեղ կային սենսորներ, որոնք կարելի էր տեղադրել եւ դրա միջոցով աշխատացնել համակարգը, բայց կային հետո ուրիշ մոտահրավերներ, որոնք ի հայտ եկան։ Այնտեղ կային շահագրգիռ կողմերը, որոնք չէին ուզում փոխվեն։ Գիտեք, չէ, հսկայական ոլորտ է, որը որ մատակարարում է լամպեր փողոցային լուսավորության համար, որոնք ժամանակ առ ժամանակ փչանում են, նորից փոխվում են եւ այլն, իրենց համար սա մահ էր, այսինքն իրենք սկսեցին դիմադրել սրան։ Եվ չնայած նրան, որ մենք կարողացանք ցուցադրել, որ ստեղ կա բավական մեծ եկամտաբերություն, խնայողություն եւ այլն, 5 տարի անց էլ այդ հաշվարկներից հետո դեռևս առանձնապես առաջընթաց չկա։ Ուղղակի սա ասում եմ, որպեսզի հասկանաք, թե ինչ բարդ է խելացի քաղաք կառուցելը։ Այսքանը։ Իհարկե, միշտ էլ կարելի է։ Լուրջ խնդիր է, երբ որ ասենք միլիոնավոր սենսորներ ես տեղադրում խելացի քաղաքում եւ այդ ամեն ինչից ինֆորմացիա ստանաս, վերլուծես, որոշումներ կայացնես, բայց կոնկրետ օրինակներ։
Can you tell us a little bit more about which aspects Այն you're խելացի քաղաքներից, որոնք դուք եք կառուցել, որոնք դուք ուզում եք ընդգծել օրինակ, որովհետև երբ որ խոսում ենք խելացի քաղաքի մասին, խոսում ենք այդ սմարթ կարողությունների մասին, գոնե եվրոպական միջավայրում ենք դրա մասին խոսում, խոսքը գնում է, այսպես ասած, շարժունակության ապահովման մասին, հատկապես եվրոպական խոշոր քաղաքներում, որտեղ որ միշտ կա, այսպես ասած, խցանում, դժվար տեղաշարժվելու հարցը կա եւ դրա հետ մեկտեղ կա նաեւ էլեկտրոնային մեքենաների օգտագործումը, շահագործումը ավելացնելու խնդիր։ Smart parking-ը խելացի ավտոկայանումը You lose 1 year of your life looking for a parking space in Paris. Փարիզում օրինակ մեքենականների վրա հաշվարկել են։ Դու վատնում ես քո կյանքի մի տարին մոտավորապես մեքենավարելու ամբողջ ընթացքում։ Պատկերացնում եք մի տարի ծախսում եք բնակիչը, որ Փարիզում կայանատեղ գտնեք եւ մեքենան կայանեք։ Օրինակ նույն խելացի ավտոկայանատեղիները կարող են կյանքի ժամանակի խնայողությունը փոխել։ Եվ եթե կարելի է մի քանի օրինակ տվեք մեզ, որպեսզի մենք ավելի լավ հասկանանք։ Perhaps Arnold, in Clark Green City, what is most prevalent? Well, thank you. So I'll address the mobility. Եթե կարելի է անդրադարձեք որևէ հարցին։ Ես անդրադառնում եմ շարժունակությանը եւ էլեկտրոէներգիային։ Խցանումները բոլոր խոշոր քաղաքների խնդիրն է։ Manila-ում էլ է դա խնդիր, որտեղ մենք ունենք In Manila alone there are about 25 million people. 25 միլիոն մարդ բնակող։ Ֆիլիպիններում 110 միլիոն է ընդհանուր բնակչությունը, բայց Մանիլայում եւ դրա շրջակայքում 25 միլիոն, պատկերացրեք բավականին այսպես խիտ բնակեցված է։ Երբ մենք սկսեցինք քննարկել շարժունակության խնդիրը, առաջինը դրեցինք այդ հարցը, որ Խադրման միջոցն են նախընտրում մարդիկ։ Առաջին հերթին պարզվում է, որ քայլում են ոտքով։ Այսինքն մեքենան պիտի լինի վերջին լուծումը, որտեղ մեքենան զբաղեցնում է ճանապարհային մեծ տարածք եւ եթե նույնիսկ դու ունես, ասենք, հետիոտնային ավելի լավ կապեր, եթե այնտեղ ձևավորում ես նաեւ միկրոկլիմա, այսինքն ստեղծում ես նպաստավոր պայմաններ մարդկանց համար քայլելու, այսինքն կան ծառեր, դրանց տվերի տակ հաճելի միկրոկլիմա է ստեղծված։ Մարդիկ մեծ հաճույքով քայլում են մի քանի կանգառ։ Հաջորդ լուծումը դա հեծանիվն է։ Եվ այդ նույն հետիոտնային հատվածներում մենք առանձնացրեցինք հեծանիվային գիծ, որպեսզի այն երկար ճանապարհները, որոնք որ ոտքով չես կարող անցնել, հեծանիվով անցնել։ Նոր հետո գալիս է հասարակական տրանսպորտը, դա կարող է լինել ավտոբուս կամ լինել, ասենք, գնացք կամ մետրո, որովհետև այս դեպքում մարդիկ տեղափոխվում են հարյուրներով եւ հազարներով, նոր վերջում գալիս է մեքենան։ Հետևաբար խելացի շարժունակության տեսանկյունից պիտի նայես այն քայլերին, որոնք պետք է իրականացնել։ Եվրոպայում օրինակ հետիոտնը պետք է ունենա գոնե AB մի հավելված, որը կօգնի տեղափոխվել, բայց Google ունի կարծեմ դա, որն է ամենակարճ ճանապարհը մի կետից մյուսը, որն է ամենաարագ ճանապարհը մի կետից մյուսը, միշտ ցույց է տալիս։ Այսինքն Google-ը կարող է անմիջապես քեզ կարող է տալ անմիջապես այդ լուծումը քեզ։ Եվ այս միջոցով կարելի է նաև նվազեցնել խցանումները, քանի որ դուք ըստ այդմ կրճատում եք նաև ավտոմեքենաների թիվը։ Հիմա էլեկտրոէներգիայի սպառում։ Փողոցային լուսավորություն, մարդկանց անվտանգության եւ կյանքի վրակի խնդիր է։ Բայց երբ մարդիկ ասենք աշխատանքի ժամերին էլեկտրոէներգիայի հիմնական սպառումը գնում է, այսպես ասած, օֆիսային տարածքներում եւ արդյունաբերական տարածքներում, որտեղ մարդիկ հիմնականում այնտեղ են, բայց այս դեպքում տներում առանձնապես ծախս չկա։ Հետո այդ բեռը փոխանցում ես հետ բնակելի տարածքներ։ Եվ այս միջոցով դուք բավականին մեծ էներգիա եք խնայում։ Հաջորդ հարցը դա փողոցային լուսավորությունն է եւ Արամը խոսեց դրա դեպքում սենսորների տեղադրման մասին։ Եթե դուք օրինակ քաղաքապետ եք կամ անձ եք, ով
զբաղված եք ձեր համայնքի կառավարման հարցերով, ապա տեխնոլոգիաները կարող են data analytic-ը կարող է նշել, թե որոնք են ամենամութ տեղերը, որտեղ են ամենաշատ հանցագործությունները տեղի ունենում։ Այս դեպքում դուք ունենում եք սենսորներ կամ խելացի լուսավորություն, որը այդ տարածքները ավելի լուսավոր է պահում։ Այն տեղերում, որտեղ որ հանցավորության մակարդակը ցածր է, այդտեղ կարելի է նվազեցնել լուսավորության աստիճանը եւ ունենալ ըստ այդմ նաեւ էլեկտրոէներգիայի խնայողություններ։ Մի հարց էլ հանցագործությունների վերաբերյալ։ Ես տեսա, որ տվյալների օգտագործման միջոցով կարելի է կանխատեսել, թե որտեղ է տեղի ունենում հանցագործություն եւ ըստ այդմ ապահովել ավելի մեծ լուսավորություն։ Այո։ Ես մտածում էի մեկ այլ գաղափարի մասին, որը որ վերաբերում է դեմքով ճանաչելուն։ Նման հնարավորություն ունենալու դեպքում կարող ես իմանալ մարդու դեմքը տեսնելով ուրախ է, դժգոհ է, զայրացած է, հանգիստ է։ Եթե ես օգտագործեմ քաղաքի բոլոր սենսորները, իմանամ իմ բնակիչները երջանիկ են, թե ոչ։ Ըստ էության այդ փողոցային կամերաները կարող են ասել, քանի հոգի է տխուր, քանի հոգի է ուրախ, քանիսն են երջանիկ, քանիսն են դժգոհ, եւ նույնիսկ նման դեպքում, երբ ունեք նման ծառայություն, կարող ես իմանալ քանի հոգի է քնած, քանի հոգի է ուրախ, քանի հոգի է հիմա մեզ լսում, քանի հոգի թքած ունեն նրա վրա, թե ինչ ենք մենք խոսում։ Այսինքն միշտ էլ կա այդ, այսպես ասած, անձնական տարածքի կարևորությունը, սեփական լուծումներ գտնելու հնարավորությունը։ Ես կուզենայի վերադառնալ խելացի էներգասպառման հարցին, որը մենք հիմա փորձում ենք իրականացնել Մալազիայում։ Լուրջ ջանքեր են գործադրվում տեխնոլոգիական ընկերությունների կողմից եւ մեր մատակարար ընկերությունների միջև։ Նախ եւ առաջ առաջին խնդիրը այն է, որ մենք հասկանանք խնդիրները, որոնք կան սպառողների կողմում։ Հասկանալ, թե ինչպիսի լուծումներ կարող ենք առաջարկել իրենց։ Օրինակ տեղադրել խելամիտ, հաշվիչներ, կան տարբեր կոմպոնենտներ, որ կարող են առաջարկվել որպես լուծում եւ դրանց միջոցով տեխնոլոգիական առումով կրճատել սպառումը։ Պահանջվում է նաեւ որոշակի հմտություններ, գիտելիք եւ կարողություններ, որոնք կարող են ապահովել սրա իրականացումը։ Ամենաբարդ տարը բաղադրիչ է ամեն ինչի մեջ մարդն է։ Ինչու՞։ Որովհետեւ մենք ունենք այս համայնքակենտրոն կամ մարդակենտրոն մոտեցում, փորձում ենք ապահովել լավ տեխնոլոգիաների միջոցով տեխնոլոգիական լուծումներ, բայց այդ լուծումները պահանջում են մարդու պատրաստ լինելը, մարդու ցանկությունն ու պատրաստակամությունը, ընդ որում եւ համայնքի ղեկավարների մակարդակում, թե վերջնական սպառողի մակարդակում։ Մենք օրինակ հիմա Մալակա կոչված տեղում ենք տեղադրել, այսպես ասած, մեր հաշվիչները սկզբում բավականին մեծ դիմադրության արժանացավ, երբ որ ընկերությունը, էներգամատակող ընկերությունը որոշեց տեղափոխել հաշվիչները այդտեղ, բայց հետո հասկացան, որ սա ենթակառուցվածքները քաղաքացիներին հասանելի դարձնել առավել ժողովրդավարական ձև է, եւ սա տալիս է եւ կայունություն, եւ ֆինանսական հասանելիություն, եւ մատչելիություն, եւ այլն։ Եվ մարդիկ սկսեցին հասկանալ, որ ծրագիրը իրականում իրենց համար է, ի նպաստ իրենց օգտին է։ Եվ երբ որ խոսում եք տեխնոլոգիական լուծումների մասին, ես համարում եմ, որ կարևորը մարդն է։ Ադամ, մարդկանց բոլորի ներգրավման հարցը ինչպես եք լուծում։ Որոնք են այն մտքերը, որոնք որ կուզենայիք ներկայացնել մեզ։ Դուք նշեցիք կան որոշակի մարտահրավերներ, օրինակ բնակչությունը շատ պատրաստ չէ ընդունելու այդ ամեն ինչը, այդքան էլ չի գտնում դրա կարևորությունը։ Եթե վերադառնանք մեր եկամտաբերության օրինակին, կարամ եւ դրական օրինակ տալ ձեզ։
Ցավոք սրտի ես չկարողացա այդտեղ ներդրում կատարել, որովհետև պահանջարկը ներդրումային շատ մեծ էր։ Ես չունեի այդքան միջոցներ։ Հոնկոնգում ծրագիր էր, որը ղեկավարում են շվեյցարացիք։ Խոսքը գնում է ջերմաստիճանի եւ այլ սենսորների տեղադրման մասին ռեստորաններում, սննդի շղթաներում եւ սուպերմարկետներում, որտեղ որ կարելի է տեսնել ջերմաստիճանի փոփոխություն, օրինակ բաց են թողել, չգիտեմ, սառնարանի սառցարանի դուռը, կամ ինչ-որ բան չի աշխատում, կամ ինչ-որ տեղ արտահոս կա, միանգամից այդ ամեն ինչ երևում էր։ Կային բազմաթիվ ծրագրեր, հավելվածներ, որոնք որ ըստ էության հնարավորություն էին տալիս այդ լուծումները կիրառել եւ հասնել արդյունքի։ Եվ հիմա այս տեխնոլոգիան ըստ էության օգտագործում են գլոբալ ընկերությունները եւ ասում եմ նորից, սա այն կարևոր պահն է, երբ որ եկամտաբերությունը դառնում է որոշիչ եւ գտնվում են ներդրողներ եւ հետո այդ լուծումը ծառայում է բոլորին։ Մյուս խնդիրը սնունդի վատնումը, եթե մեքենան լավ չի աշխատում։ Lifetime of the existing machinery, the refrigerators, coffee makers, this and this, which Դա լուրջ խնդիր է, բայց եթե մենք կարողանանք ըստ էության նման ներդրումների միջոցով երկարացնել շահագործման կյանքը, այսպես ասած, կամ ժամկետները նույն, չգիտեմ, սրճեփների, սառնարանների, վերամշակող մեքենաների եւ այլն, դա ըստ էության նաեւ ավելի եկամտաբերադարձություն ներդրումը, որը կատարվում է այդտեղ եւ ավելի խելացի օգտագործումը եղած ռեսուրսի։ Իհարկե, սա շատ այդքան էլ պարզ չէ, կան բազմաթիվ այլ գործոններ, որոնք որ պիտի հաշվի առնեն, ես փորձեցի ձեզ տալ մի դրական օրինակ եւ դա աշխատել է ոչ թե քաղաքի, բայց միգուցե քաղաքի ինչ-որ մի հատվածի իմաստով։ Բայց ստեղ կա նաեւ հետեւյալ խնդիրը, պիտի մի կողմից ներգրավես քաղաքացիներին, մյուս կողմից պիտի կարողանաս ստանալ տվյալներ քաղաքացիներին։ Քաղաքացիները ոչ միայն օգտագործում են ձեր տված, այլ նաեւ ձեզ համար տվյալ են գեներացնում։ Ինչպես եք օգտագործում այն տվյալները, որոնք ստանում եք քաղաքացիներից, որպեսզի բարելավեք քաղաքի կառավարումը, ինչպես եք ներգրավում այսպես քաղաքացիներին, որպեսզի նրանք մասնակից դառնան այդ աշխատանքներին։ Այսինքն քաղաքի նախագծմանը, քաղաքի կառավարմանը։ So in the Clark City that we use technology as a portal for freedom of expression of the citizens. Պորտալը սովորաբար օգտագործում ենք որպես ազատ խոսքի հարթակ։ Կառավարությունը պետք է իմանա այն կարծիքը, որը ունի բնակչությունը իր մասին։ Կառավարությունը իր հերթին պիտի լինի թափանցիկ քաղաքացիների առջև։ Քաղաքի պլանները պետք է բաց լինեն։ Գոտիավորման խնդիրները, կարգավորման այլ միջոցառումները, որոնք որ իրականացնում են, պետք է հայտնի լինեն քաղաքացիներին։ Պիտի լինի այսպես կոչված առցանց ազատության պատ, որտեղ մարդիկ կարող են ինչ-որ բան տեղադրել եւ ասել։ Երբեմն հիմա դա արվում է սոցիալական ցանցերում հրապարակումների, պոստերի միջոցով։ Բայց ինֆորմացիան, որը որ դուք ունեք, ասենք քաղաքապետարանի կայքում, դա կարող շատ ավելի տաքսի լինել։ Օրինակ, եթե այդ ազատության պատը լինի, գոնե այդտեղ հրապարակումների միջոցով դուք պատկերացնում եք ասում, թե ամեն մարդ որ կողմն է, այսինքն ինչպես է մասնակցում քաղաքի կյանքին եւ ըստ այդմ նաեւ ղեկավար մարմինները տեսնում են դա եւ որոշումներ կայացնում։ Ես գիտեմ, որ Նյու Յորքում again, we need to address the governance. Որոշակի հետիոտնային գոտիներ եւ հեծանվային գոտիներ ստեղծվել են քաղաքացիների հետ քննարկումների արդյունքում։ Նայեք, ի վերջո մենք պետք է կարողանանք որոշակի փող լրացնող ջանքերի միջոցով հասնենք լուծումների։ Մալազիայում մենք արեցինք հետևյալը։ Մենք the whole idea not to compete փորձել ենք, որպեսզի բոլոր լուծումներ առաջարկողները փոխանակ մտցելու իրար փող լրացնեն, որովհետև իրենք գործ ունեն պետության հետ։
Եթե մենք որպես պետություն չկարողանանք ապահովել իրենց համագործակցությունը, իրանք վերջում մրցակցելու են։ Մրցակցությունը լավ բան է, բայց այդ մրցակցությունը երբեմն չի ստեղծում հնարավորություն բոլորի համար։ Հետևաբար այդ լուծումը կառավարությունը փորձում է ստանալ բոլորից։ Three-tier kind of decision-making process. We have federal, state, and local government level. Մալազիայում մենք ունենք երաստիճան կառավարման համակարգ, տեղական, մարզային եւ համապետական եւ ցանկացած վերջնական որոշում կայացվում է ֆեդերալ մակարդակում, դաշնային մակարդակում, որպեսզի ներքևները մասնակցեն այդ գործընթացին, նրանց անհրաժեշտ է ունենալ հնարավորություն ներգրավվելու իրենց կարծիքները հայտնելու կամ որը մի խնդիր, որը առավել հրատապ է իրենց համար բարձրացնելու վերևների առջև։ Եվ ըստ էության սա հնարավորություն տալիս բոլորին հավաքել մի սեղանի շուրջ, իրար հետ սահմանել գերակայությունները եւ ըստ էության այդ գերակայությունները նաեւ հետո բաշխել տեղական, մարզային եւ համապետական մակարդակների միջեւ։ Because to ensure smooth selling that require collaboration and communication. When you build a smart Նաև city, or կարևոր է, imagine a smart city, որովհետև այս perhaps դեպքում ապահովում է նաև we կապ get եւ to how do հաղորդակցություն you do մարդկանց that? միջեւ, բայց What is the balance between the երբ որ խոսում public ենք vision, խելացի the քաղաքների public միջեւ, decision, որն է and the private բալանսը, sector? What balance, մասնավոր what հատվածի եւ do you պետական delegate, հատվածի շահերի եւ որոշումների what in միջեւ, your view should be այսինքն ինչը delegated or պիտի left to the private sector, թողնվի how? մասնավոր հատվածին կամ պատվիրատվի You gave մասնավոր example հատվածին եւ discussing, ինչպես, օրինակ and perhaps մենք repeat, Arnold. խոսում ենք երբ But թե perhaps Adam to start because you're from the private sector, and how do you այս see the անգամ balance? երևի թե How այս do you անգամ see սկսենք the- Ադամից, Ադամ դուք մասնավոր these հատվածներ ներկայացնում, public-private որտեղ եք դուք տեսնում հավասարակշռությունը պետական մասնավոր գործընկերության ոլորտում։ Շատ բարդ հարց է, բարդ խնդիր է, որը որ ներառում է տարբեր կողմեր եւ պետք է ըստ էության որպես նպատակ դնել անվտանգությունը, էներգա խնայողությունն ու սպառումը, ապահով միջավայրը, որոնք որ ըստ էության բոլորն էլ արվում են ի նպաստ այդ քաղաքում բնակվողների։ Ընդ որում լինի դա մասնավոր անձ կամ պետական պաշտոնատար անձ։ Եթե թողեք թույլ տաք մի հատ բան եմ ուզում ասել, որ գաղափար է, նոր եկավ մեկս, որպեսզի լինեն խելացի քաղաքներ, պետք է ունենալ հեղափոխական տեխնոլոգիաներ։ Մարդուն տալիս ես քաղաք, ասում ես խելացի քաղաք ղեկավարի։ Արդյոք գոյություն ունեցող տատելությունները, կապի տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս դնում։ Ինձ թվում է, որ պետք է նա երկու հեղափոխական տեխնոլոգիաներ, մեկը կվանտային, ասենք, համակարգիչ, երբ հաշվարկները կարող են անել լույսի արագությամբ, որպեսզի շատ արագ եւ անմիջական պատասխան եւ արձագանք լինի ցանկացած ճգնաժամային եւ այլ իրավիճակներին, եւ երկրորդը ունենալ գերհաղորդող նյութեր, որոնք որ աշխատում են, այսպես ասած, սենյակային ջերմաստիճանի պայմաններում եւ սպառում են քիչ էլեկտրոէներգիա։ Հիմա 20% մեր էլեկտրոէներգիայի ըստ էության կորսվում են այն պատճառով, որ կա դիմադրողականություն, դիմադրություն ավելի ճիշտ այն պատճառով, որ կա նաև ֆիզիկական կամ հաղորդակցող նյութերի տեխնիկական կորուստները, որոնք որ տեղի ունեն ջերմաստիճանի փոփոխության պատճառով, տեղումների պատճառով, վթարների պատճառով եւ այլն։ Այս սուպեր հաղորդակցող նյութերի բացահայտումը եւ կիրառումը հնարավորություն կտա էապես կրճատել այդ տեխնիկական կորուստները։ Երբ խոսում ենք ցանկացած խելացի քաղաքի հաջողության մասին, երևի թե այստեղ պիտի խոսենք նաև քաղաքացիական հասարակության եւ մասնավոր հատվածի մասնակցության մասին, որպեսզի հաջողություն արձանագրվի։ Մասնավոր հատվածի դերակատարումը հատկապես քաղաքի զարգացման տեսանկյունից իրականում կայանում է նրանում, որ շինարարությամբ զբաղվողները կառուցեն այնպիսի շենքեր, որոնք որ խելացի են։ Խանութների սեփականատերերը երբ կառուցում են մեծ սուպերմարկետներ, հետևեն այն ստանդարտներին, որոնք որ ապահովում են քաղաքի կայունությունը, կենսունակությունը,
quality of life much better. Որոնք Because if you ապահովեն just simply քաղաքում allow the կյանքի private ավելի sector, բարձր որակ։ they would just Եթե occupy թողես, whatever այսպես vacant ասած, space դա that there may be. So when they're going to cut the trees, զուտ they մասնավոր can հատվածին, ruin the ապա river. մասնավոր հատվածը գիտեք չի ինչ են, So there is ամենագեղեցիկ that տեղերն է kind of վերցնելու, ամենա balance. այսպես You allow ասած the private sector յուղոտ կետերն է ընտրելու have a եւ միանգամից այնտեղ մի բան reasonable կառուցելու է։ ROI for their Պիտի լինի property. ողջամիտ խելացի մոտեցում Then the նաեւ government քաղաքի provides the environment, զարգացմանը, regulatory քաղաքաշինությանը environment եւ to make it պետությունը thrive պիտի ապահովի and to protect. կարգավորման այն դաշտը, In որը fact, I think parts երաշխավորի, որ նման զարգացումներ increase եթե the լինում են, valuation լինեն of a real ողջամիտ property եղանակով։ In New York, for example, some of the most expensive Նյու Յորքում օրինակ are along the անշարժ Central գույքի Park. ամենաթանկ So if you're near the institution, այդ ասած կտորները so հիմա the գտնվում են government has Նյու Յորքի that kind քաղաքային of կենտրոնական the zoning, զբոսայգու design շուրջ։ guidelines and restrictions on the and then the Եվ engagement of պետությունը the այնտեղ խիստ citizenry, կանոններ է հաստատել նոր շինությունների կամ որևէ այսպես ասած ձևափոխման համար։ the availability of schools, accessibility to healthcare. Եվ այդտեղ կարևորվում են նաև դպրոցների մոտ լինելը հասանելիությունը, անվտանգ միջավայր ունենալը, հիվանդանոցների բուժկետերի մոտ լինելը եւ այլն, խանութների, բանկային ծառայություններ եւ այլն։ For us to create enclaves, Մենք right? ըստ այդմ նաև տենդենց ունենք ստեղծելու անկլավներ, այսինքն փակ համայնքներ, մեկուսացած համայնքներ։ Երբ որ խոսում ենք մեր քաղաքի զարգացման մասին, սա պիտի բացառվի։ Which creates eventually social conflict. Պիտի, որտեղ սա ի վերջո առաջացնում է սոցիալական կոնֆլիկտ, որովհետև կա, այսպես ասած, հարուստ թաղամաս, աղքատ թաղամաս։ Աղքատները միշտ համարում են, որ իրենց ձեռքերն են քաղաքում ապրելու հնարավորությունից, քաղաքի այն հնարավորություններից, որոնք հիմա վայելում են հարուստները, հարուստներն էլ ասում են, որ այդ աղքատների ներկայությունը քաղաքում փչացնում է քաղաքի տեսքը։ Եվ ըստ այդմ պիտի գտնես այն լուծումները, որոնք կձևավորեն քաղաքում համայնք, որոնք կվերացնեն բոլոր արգելքներն ու պատնեշները եւ կլինի ավելի անվտանգ եւ ներառական քաղաք։ Այո, կարող ես ունենալ դրսի բոլոր կամերաները հետևելու եւ այլն, բայց քո լավագույն անվտանգությունը քո հարևանն է։ Այն հարևանը, որը քո ընկերն է, քեզ նվիրված է, ով կարող է տիրություն անել քո երեխաներին, քո տանը այն պահին, երբ որ նրանք քո հսկողությունից դուրս են մնացել կամ այն պահին, երբ որ դու տանը չես գնացել ես արձակուրդ եւ տունդ մնացել է դատարկ։ Մենք կուզենանք խոսել իհարկե դրաներ օգտագործման մասին կրթության ոլորտում, պանդեմիայի ընթացքում առողջապահության ոլորտում եւ լիք այլ բաներ, բայց մի բան, որի մասին կուզենայի խոսել, դա շրջակա միջավայրի պաշտպանությունն է, ինչի մասին Արմենը։ Արմենը խոսում է։ Այսինքն, եթե հողը ինտերություն անես, հողը քեզ տիրություն կան, եթե ջնջես, հայքայես հողը, հողը քեզ կվերացնի։ How do you feed a smart city and the link with the Այսպիսի environment and the կա, agriculture around or urban ինչպես ենք agriculture? And this is զարգացնում ուրեմն քաղաքային գյուղատնտեսություն, ինչպես ենք օգտագործում այն հողերը, որոնք որ արկային եւ հասանելի են մեծ քաղաքում։ In our country, yeah, we are agriculture based. Ասլան, մենք իհարկե գյուղատնտեսական երկիր ենք։ Հիմա մենք ունենք աշխատուժի պակաս այդ ոլորտում։ Much depending on foreign labor to sustain our industry. Մենք հիմա ավելի շատ աշխատուժի կարիք ունենք գյուղատնտեսության ոլորտում, շատերը եկել են աշխատելու արդյունաբերություն եւ առաջացել է կայուն կադրելու խնդիր, որպեսզի կարողանան մարդիկ մշակել մեր դաշտերը, տիրություն անեն մեր պլանտացիաներին, այսպես ասած։ Եւ սովորաբար դա ինչպես է անում։ Ունենք մի տեղական ընկերություն, որը որ հիմա անում է դա հավելվածի միջոցով, սա օրինակ եթե ինչպես ճգնաժամը կարող է լուծում առաջացնել, այսինքն ոչ միայն խնդիր, այլ նաև լուծում եւ առաջ բերել մարդկանց, որոնք դա անում են։ So we now have smart farming, we have vertical farming. Մենք հիմա ունենք այսպես ուղղահայաց young now getting excited to get involved and creating opportunity to build their own company to գյուղատնտեսական աշխատանքներ եւ մարդիկ ըստ էության փորձում են գտնել ինչ-որ տեղի ունից է տալ, նախկինում ինչ-որ աշխատել են նախկինում ավանդական եղանակով հիմա շարունակեն աշխատել դա, բայց մենք փորձում ենք դա վերափոխել։ Փորձում ենք որոշակի լծակներ կիրառել եւ երիտասարդ արյաններ հոսքի շնորհիվ նոր ուժերի ի հայտ գալու շնորհիվ ապահովել նաեւ այս մոտեցումների փոփոխությունը։ Եվս մի բան, խելացի քաղաքների մասին։
on an existing legacy. Եվ ըստ էության փորձ է կատարվում Because we also built humanity is not only ըստ էության ինչ-որ նոր մոտեցումներ ձևավորել։ Մարդկությունը ոչ միայն այն է, ինչ ստեղծում է, մարդկությունը նաև այն է, ինչ որ կարողանում է պահպանել կամ թույլ չի տալիս ոչնչացնել։ Եվ սա նույնպես պետք է հիշել։ Այսինքն ոչինչից ոչինչ չի առաջանում։ Երբեմն առաջանում անհրաժեշտություն ոչ միայն զրոյից կառուցելու, այլ արդեն գոյություն ունեցող քաղաքները վերափոխելու եւ վերածելու խելացի քաղաքների։ Ադամ, ասեք, զրոյից ինչ-որ բան կառուցելը շատ ավելի հեշտ է, քան ինչ-որ արդեն իսկ գոյություն ունի, քան վերափոխելու այն, ինչ արդեն իսկ գոյություն ունի։ That means there's more agricultural land, there's more, nature, which resonates with us because biologically we evolved millions of years, not in this artificial environment. Մեր բնակության միջավայրին մենք հազարավոր եւ միլիոնավոր տարի ապրել ենք բնական միջավայրում եւ այդ բնական միջավայրում mēs շատ լավ ենք զգացել։ Հարցը վերաբերում է նրան, թե ինչպես կարող ենք վերաստեղծել կամ ապահովել այդ բնական միջավայրը, որի ստեղծումը երբեք կպահանջի միլիոնավոր եւ միլիարդավոր դոլարներ եւ բավականին երկար ժամանակ, որպեսզի մենք զգանք քաղաքում մեզ այն նույն միջավայրով, որի մեջ եղել ենք միլիոնավոր տարիներ։ So we need to look at, as I said earlier in my comments, there is no term, հիմա կա կարճաժամկետ հնարավորություն տեղափոխել քաղաքները, այսպես ասած ծովեզերք, ստեղծել նոր ենթակառուցվածքներ այնտեղ, որտեղ ինչ-որ բան ունենք, օգտագործել բոլոր հեղափոխական այն տեխնոլոգիաները, որոնք որ կարող են իհայտ գալ այդ ժամանակահատվածում եւ ինչ-որ ճեղքում անել։ Դրա հետ մեկտեղ մասնավոր հատվածի տեսանկյունից ես պիտի ասեմ, մենք պիտի տեսնենք այդ փոփոխությունները, որոնք որ տեղի են ունենում եւ պիտի հասկանանք, որ մասնավոր հատվածը ինքնուրույն չի կարող առանձին անել փոփոխություններ եւ հետեւաբար պետությունն էլ մենակ չի կարող անել, պետք է ապահովել պետական մասնավոր գործընկերություն, որը որ կժողովրդավարացնի, դեմոկրատական կդարձնի տեխնոլոգիաները։ Մեկ րոպե ունենք, մնացած ամեն մեկիդ մի խոսք եմ տալիս, որի միջոցով պիտի փորձեք ձեր երազանքը, ձեր ցանկությունը արտահայտել։ Ինչպես եք պատկերացնում վաղվա օրվա խելացի քաղաքը, մի բառ, մի ածական, խնդրում։ Արժանապատվություն, համագործակցություն, կամ համագործակցել։ It has to be two words. Change 80% smart house to 100%. Մի բառով չեմ կարող, մի նախադասություն 80% խելացի տունս պիտի վերածեմ 100% խելացի տան։ Հա, դուք փաստորեն ամենահամեստն եք։ Այսինքն միշտ պետք է երևակայություն օգտագործել, որպեսզի պատկերացնել վաղվա խելացի քաղաքը, բայց վաղվա խելացի քաղաքը կառուցելուն այսօրվա դեռահասները հիշեք դա միշտ։ Եղեք խոնարհ։ Thank you so much. Thank you, Gabriel. You're welcome. Thank you. Thank you so much. And now please join us for a networking luncheon downstairs. Thank you.
forward, we have very interesting panel discussion, and I'm sure that we are going to have a very active discussion in a few minutes. We are having a panel on artificial intelligence revolution in research and development. From novel drug discovery to human processing and getting food to your door. Our panelists will focus on AI as a tool for automating data-intensive activities and developing fresh insights. The moderator of the panel will be Manu Kerknyan, co-founder and managing partner of Granatus Ventures. I will welcome the panelists and the moderator. Վարելու այն Մանուկ Հերգնյանը Granatus Ventures հիմնադիր, համահիմնադիր եւ ղեկավար պարտներ գործընկեր։ Hello, everyone. Ողջույն։ Our panel will be trying to tackle one of the sophisticated AI in R&D. R&D being one of the most complex human activities. Մարդկային ամենաբարդ գործունեության ոլորտներից մեկում հետազոտության եւ փորձառության ոլորտում to tackle these issues. And I'm honored to present our panelists. Արհեստական բանականության օգտագործմանը եւ խնդիրների լուծման մեջ Mr. Fyodor Zhdanov, head of AI օգտագործմանը Tolokai ներկայացնեմ USA. Մեր մասնակիցներին Mr. Cyrus Vahid, principal Fyodor solution Zhdanov engineer at AI of Tolokai based in Germany. ղեկավար հիմա ԱՄՆ-ում Cyrus Vahid, Principal Solutions Engineer, Chip Engine at Amazon Web Services, Germania. By the way, competing one of our portfolio companies. And Paul Chong, Marek Verziane, Գլոբալի. Thank you, everyone. Գլխավոր ինժեներ Իսպանիա եւ մեր հիմնական մրցակիցներից մեկը եւ Paul Chong-ը ԱՄՆ Product Stripe-ում պրոդուկտների ղեկավար։ Խոսելու ենք այս ոլորտում արհեստական բանականության կարևորության։ ԱԲ-ն ընդհանրապես անդրադառնում է տվյալների վերլուծությունը եւ արագացնում այդ գործընթացը, բարելավում դրա որակը եւ ըստ էության ապահովում նաև այն տվյալների վերլուծությունը եւ այնպիսի արդյունքների ապահովումը, որոնք որ մարդկային իմաստով միգուցե հասանելի չլինի, եթե դա անի մարդը։ Եվ կուզենայի հասկանալ ինչ է ԱԲ-ի օգտագործումը գիտահետազոտական եւ փորձարարական աշխատանքներում։ Արդյոք սա իրականություն է, թե ընդհանրապես երազանք։ Կան մի շարք ոլորտներ, որտեղ որ ընդհանրապես տվյալների արժեքը բավականին բարձր է։ Օրինակ կարող եմ տալ ձեզ։ Այն ինչ որ մենք անում ենք նախկինում, հետևյալն էր, մենք փորձում ենք նոր պրոդուկտ ստեղծել, հավաքում ենք ինֆորմացիա, ստեղծում ենք, հետո մեր հաճախորդներից հավաքում ենք տվյալներ, որպեսզի հասկանանք, թե ինչպես են ընկալել այդ պրոդուկտը։ Բայց միգուցե նրանց ստանում եք տվյալներ կարող է չլինեն ներկայացուցչական անձ, այսինքն չներկայացնեն ձեր ամբողջ այսպես ասած հաճախորդական բազան եւ բացի դրանից զարգացումները այնքան արագ են տեղի ունենում, որ պետք է հասցնենք նաեւ համընթաց քայլել այդ տեխնոլոգիական զարգացումները։ Ես կասեի, որ մենք գործ ունենք 3 սերունդների հետ, որոնք որ առաջ են եկել վերջին տարիների ընթացքում, քանիսն են ձեզանից ծանոթ այսպես կոչված պարզ տեստավորման հետ։
get the right product right off the bat. You can kind of put out different variants and then let statistics determine which different variants are actually the most relevant, most optimized for your end users. Որն է ավելի մեծ ընդունելություն գտնում, ըստ այդմ նաև շարունակենք աշխատել այդ մոդելի վրա, բայց այն ինչ որ մենք ասում ենք վերջին 5 տարիների ընթացքում, մենք փորձում ենք օպտիմալացնել AB-ի միջոցով տեխնոլոգիաները։ Or reinforcement learning, which we can talk about more if anyone's interested. Եթե ինչ-որ մեկին հետաքրքիր կարող ենք խոսել օրինակ մենք taken that to the third generation, which we call contextual bandits. All right, so not only do you use these reinforcement learning algorithms to try and find what the optimal point is for your users, but then you can take the context of who that user is, who that customer is. Հնարավորություն ենք տալիս փորձում ենք օպտիմալացնել կոնկրետ անհատների համար անհատական մոտեցումներ ցուցաբերել մեր սպառողներին։ Ինչը հնարավոր չէր անել AB-ի դարաշրջանից առաջ եւ հիմա սա այն հնարավորությունն է, որը մենք կգտնենք։ Մենք խոսում ենք ինչի մասին։ Արդյունավետության ընթացիկ բարելավման մասին, թե արմատական բարելավման մասին, ի վերջո։ It's a promise and is actually. Մենք փորձում ենք հասկանալ մոլեկուլները, ինչպես են այդ մոլեկուլները աշխատում, ինչպես են դրանք համապատասխանում նոր եւ հին ԴՆԹ-ները, որոնք, այսինքն ԴՆԹ-ները, որոնք որ եղել են մինչեւ COVID-ը եւ ԴՆԹ-ն, որը որ ձևավորել է COVID-ի ազդեցության տակ, հասկանալ տարբերությունները, ըստ այդմ իրականացնել հետազոտություն եւ փորձել հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Նոր մեթոդներ կան, նոր մեթոդները հնարավորություն են տալիս ավելի լավ հասկանալ տվյալները եւ այդ հնարավորությունը տալիս նաեւ ավելի արդյունավետ շարունակել հետազոտությունը, ընտրել ամենախոշտումնալից ուղղությունները եւ Հարվարդի աշխարհագրության դպրոցում փորձել են կազմել նոր քարտեզներ, որտեղ հավաքել են տվյալներ օգտագործման հետագական խատեսումների, որոնք հնարավորություն կտա ավելի արդյունավետ օգտագործել տվյալները եւ տանել մեզ այն ուղղությամբ, որը հնարավորություն կտա ավելի հստակ եւ որոշակի պատասխաններ տալ։ Տարիներ առաջ իհարկե այս ծրագիր ունենք, որը ընդհատվեց Քեմբրիջի համալսարաններ իրականացնում, այս ծրագիրը փորձում էր հասնել տվյալների վերություն, այսպես կոչված ինքնավար գիտնական էր, այսպես են կատարելագործում մեր լուծումները, բայց դուք բերեցի օրինակ, որը որ վերաբերում էր դեղագործությանը։ Մի քիչ բարդ է պատկերացնել, որ հնարավոր կլինի այս ոլորտում գիտություն ու տեխնոլոգիաները համադրել իրար, բայց օրինակ սննդի մատակարարումը, A կետից B կետ սնունդ հասցնելը, ինչպիսի դերակատարում պիտի ունենա AB-ն այս աշխատանքում օրինակ։ Ուզենա՞ք սա վերաբերել ինչ-որ բան ասել, մինչև մենք անցնենք մյուսին։ Ես օրինակ եղել եմ օրինակ սնունդ մատակարարող ընկերության խորհրդատու։ Ամենամեծ խնդիրը գիտեք որն էր, որ ժամանակից շուտ էին հասնում։ Չունեին ամբողջական համակարգ, որը որ փոխկապակցված էր, որպեսզի կարողանան կանխատեսեին, թե սնունդը որտեղից որ կետ ինչքան ժամանակում կհասնի եւ պիտի կարողանայինք AB-ի հիման վրա կանխատեսել, թե ինչպես պիտի եւ ինչքան ժամանակում պիտի հասնի տվյալ խմբականակը կոնկրետ կետ, որպեսզի կանխենք վաղ առաքումը, հետո կրճատենք սպասման ժամանակը եւ ըստ էության ձևավորենք ավելի արդյունավետ աշխատող համակարգ։ Սա օգնեց մեզ լուծել խնդիրը, բայց ոչ ավանդական եղանակով։ Որոշակի կանխատեսումներ արվեցին, իհարկե զուտ, այսպես ասած, իրավիճակային տվյալներից ելնելով։ Միգուցե այդքան էլ լավ օրինակ չէր համաձայնում։ Ինչպես դուք նշեցիք, մենք ունենք գործընկերներ, ունենք կուրիերներ, ունենք սպառողներ, ովքեր որ
Այսպես պատվիրում են, ունենք նաև որոշակի գործընկերներ, ում ապրանքները մենք գովազդում ենք, Coca-Cola-ն է, մյուսն է։ AB-ի դերը սովորաբար հետևյալն է։ Ինչպես մենք ենք տեսնում դա։ Կան ալգորիթմներ, որոնք որ այսպես ասած ինքնուսույց ալգորիթմներ են, իրենց են սովորում ելնելով այն տվյալներից եւ այն փորձից, որոնք որ կուտակում են ժամանակի ընթացքում եւ ըստ այդմ փորձում են ինքնուրույն գտնել ալգորիթմներ, թե քանի կուրիեր է պետք է լինելու, որ ուղղությամբ պետք է շարժվեն, ինչ մեքենաներ պետք է լինեն, ինչքան ժամանակում պետք է առաքումը կատարվի եւ ինչպես նշվեց, մենք տարբեր շուկաներում փորձում ենք փորձարկել AB-ն, վերցնում ենք մի կողմից Մադրիդն ու Բարսելոնան, մյուս կողմից վերցնում ենք Նայրոբին, ասենք, փորձում ենք այդ շուկաներում տեստավորել մեր AB-ն։ Փորձում ենք հարթակին կապել, չգիտեմ, փոքր առևտրականներին, ասենք, նրանց ովքեր որ վաճառում են օրական մի 10 ապրանք կամ ասենք 10 առաքում են կատարում սննդի։ Հետո մի ամիս հետո նայում ենք, որ քանի որ մեր Կովոն այնտեղ էր, իրենք արդեն մի ամիս հետո սկսում են առաքել 200 անուն սննդամթեր կամ վաճառում են 200 ապրանք եւ փորձում ենք հասկանալ մեր ալգորիթմները ինչքանով են նպաստել դրան եւ արդեն ստացված տվյալների հիման վրա մենք փոխում ենք արդեն նաեւ ալգորիթմները։ Օրինակ Բարսելոնայում հազարավոր պատվերներ ենք ստանում, քաղաքներ կան, որտեղ հարյուրավորի հետ ենք աշխատում, այսինքն բայց պիտի հասնես ինչ-որ որոշակի հասունության մակարդակի, այսինքն ունես բավարար տվյալներ, որպեսզի կարողանաս հասկանալ նաեւ ամբողջ կոնյունկտուրան։ Միգուցե մի նոր արական մոտեցում ես որդեգրեմ ստեղ։ Ես աշխատել եմ crowdsourcing-ի ոլորտում եւ գաղափարը կայանում է նրանում, որ to execute them, and these are very small tasks. And what happens is that there are these large companies, maybe around search or Ինչ է տեղի ունենում սովորաբար, այն ընկերությունները, որոնք որ գեներացնում են կոնտենտ, փորձում են ստեղծել նաև որոնողական մոդելներ։ Այդ որոնման մոդելները, այսպես կոչված search engine-ները, պետք է անպայման որոշակի կերպով մշտադիտարկվեն դրա հիման վրա։ Մշտարական արդյունքների իման վրա տեսնեն, թե ինչքանով են դրանք համապատասխանում այն խնդիրները, որոնք դրված են դրանց առջև, ըստ այդմ նաև համապատասխան փոփոխություններ կատարվեն այդ մոդելներում եւ պիտի կարողանան արձագանքել նաև որոշակի հարցումների եւ հայտերի։ Եվ սա բերում է մի իրավիճակի, համալսարանները, որոնք զբաղվում են, ասենք, սոցիոլոգիայով կամ սոցիալական հասարակագիտությամբ, փորձում են նաև նոր տեստեր մշակել։ Մարդիկ ինչպես են մտածում սրա մասին, նրա մասին, այս հետազոտության մասին, այն հետազոտության մասին եւ որպես այսօր դա անես, քեզ պետք են որոշակի լուծումներ, որոնք քեզ նաև հնարավորություն են տալիս ստանալ ավելի մաքուր տվյալներ սոցիումից, այսինքն տվյալներ, որոնք որ աղճատված չեն, որոնք որ աղավաղված չեն։ Մենք ստանում ենք, այսպես օրինակ, պատկերներ Մարսից կամ այստեղից, բայց այդ բոլոր Մարսից ստացված նկարները վերջնական տեսքի չեն, պետք է դրանք մշակես, պետք է պատրաստես, պետք է մաքրես, այսպես ասած կեղտից, որպեսզի նրանք, ովքեր որ անմիջականորեն պետք է զբաղվեն արդեն դրանց մեկնաբանությամբ, կարողանան մեկնաբանել այդ կրատերները, դրանց պարունակությունը, մոտավոր ինչպիսի, այսպես ասած, ենթադրություններ, հիպոթեզներ կարելի առաջ քաշել Մարսի վերաբերյալ եւ պատկերացրեք ինչքան խնդիրներ կարելի է լուծել, եթե դա անում է AB-ն։ AB-ն ընդհանրապես տվյալների տեսանկյունից բավականին մեծ ծավալ է տվյալներ պահանջող ոլորտ է, բայց ինչքանով ավելի կարող է AB-ն նպաստի նաև տվյալների արդյունավետ օգտագործմանը, արագ եւ արդյունավետ մշակմանը, դա գործիքն անելու է վերջո, թե մասնագետները պետք են լինելու ամեն դեպքում։ Ամեն ինչ ազատ է։ Տվյալ դեպքում ամեն ինչ հարաբերական է, կախված է կոնկրետ երկրից, կոնկրետ կոնտեքստից, կոնկրետ օպերատորից։ Ամենամեծ խոչընդոտը դա ենթակառուցվածքներն են։
Կան բազմաթիվ ստարտափներ, որոնք փորձում են լուծել այս խնդիրը, փորձում են կապնել ինչ-որ արդեն կայացած ընկերության, որը ունի որոշակի ժառանգություն, որոշակի ենթակառուցվածքներ, որովհետև այդ ենթակառուցվածքները ներդրում անելը բավականին թանկ հաճույք է եւ սա հնարավոր չէ անել միաժամանակ նաեւ ապահովելով ԱԲ-ի զարգացումը։ Բացի դրանից միջավայրն անընդհատ փոխվում, անընդհատ տեղում են 180 աստիճանով փոփոխություններ, բավականին մեծ ծախսեր կան տվյալ դեպքում ենթակառուցվածքների փոփոխության հետ նույնիսկ կապված բազմաթիվ ընկերություններ համար եւ սա հետ է գցում ԱԲ-ի զարգացումը։ Yeah, I mean, I think it's important to note that it is quite a specialized domain as well. So Կարևոր է նշել, որ սա բավականին մասնագիտացված ոլորտ է եւ փորձագիտական գիտելիքներ ապահովելը բավականին բարդ է։ if you're thinking about looking at a new profession or խոսում ենք նոր մասնագիտության մասին կամ մտք են գործում մեկ այլ ոլորտ, the basics of machine learning ապա պիտի ընդունենք, որ կիրառական մեքենայական ուսուցման something that խնդիրներից մեկը այն է, որ is that although a lot of the decision making and optimization can happen through these AI algorithms, որոշումների կայացումը տեղի ունենում ալգորիթմի միջոցով, բայց ամեն դեպքում մարդու դերը չի վերանում, որտեղ մարդն է առաջ քաշում վարկածը, մարդն է առաջ քաշում ոչ միայն վարկածը, այլ նաև փորձում կարգաբերումներ եւ կարգավորումներ իրականացնել, օգտագործել սեփական բնազդը, որպեսզի ճիշտ ուղղությամբ տանի աշխատանքը։ Ասենք դուք ընտրել եք ճիշտ թիրախ եւ փորձում ես հասնել այդ թիրախին, մտածում ես ինչ պիտի օպտիմալացնեմ այստեղ, ինչպիսի ալգորիթմ կա, որը կօգնի ինձ լուծել են խնդիրը։ Այդ խնդիրը ինձ A կետից B կետ ամենաօպտիմալ ճանապարհով տանելու։ Եթե նույնիսկ փորձում ենք կատարել հետազոտություններ, ամենամեծ խնդիրը տվյալն է։ Մենք ավելի հեշտ կարողանում ենք ներգրավել տաղանդ, բայց տվյալների հասանելիությունը որակը մնում է ամենամեծ խնդիրը մեզ համար։ Եվ սովորաբար լավ ընկերությունները կարողանում են ներգրավել տաղանդ, դրա հետ մեկտեղ կա բավականին լուրջ խնդիր, թե ինչպես կիրառել դա իրական կյանքում, որովհետև համալսարանում դա քեզ չեն սովորացնում, որովհետև դասագիր դրա վերաբերյալ չկա, կյանքում ուսուցիչներ չկան, որ քեզ սովորեցնեն դա։ Եվ դրա համար սա այն մարտահրավերն է, որ այդ առնչվելու են բոլոր ստարտափները միաժամանակ այս ոլորտն էլ է սկսում մասնագիտանալ եւ այն ինչ որ դու փորձում ես առաջարկել որպես պատրաստելուծում, այսինքն սովորեցնում ես որոշակի համակարգչային գիտելիքներ, ծրագրավորում եւ այլն, եւ դրանով համարում ես քո գործը ավարտված, հիմա դա հնարավոր չէ անել, որովհետեւ ստարտափները այսօր փորձում են ինչ որտեղ գտնել արդեն ոչ միայն տաղանդ, այլ արդեն մասնագիտացված տաղանդ, որը որ կարողանա աշխատել այդ միջավայրում, ինչպես նաև մեթոդներ, որոնք որ հնարավորություն կտան քեզ հավաքել որակյալ տվյալներ։ Տվյալներ շատ կան։ Ծավալը մեծ է, բայց այդ տվյալները ինչպես դարձնել ալգորիթմի կողմից օգտագործելի, դա է խնդիրը։ Սրանք այն մարտահրավերներն են, որոնք մեր առջև դրված են, գոնե ստարտափները Պետք է շատ չմտածեն այսպես ասած գործիքակազմի մասին, գործիքակազմը կա։ Եվ այստեղ կապ չունի, դա ասենք գործիք է, որ դու ես մշակել, թե արդեն կայացած ինչ-որ ընկերության առաջարկածն է, դա խնդիր չի, այդտեղ լավ կոնվերգենցիա է գնում, մեկը մյուսին տրամադրում է դա, այստեղ ավելի շուտ խնդիր է որակը եւ մասնագիտացված աշխատուժը։ Ես կասեի, որ խնդիրը մարդկային կապիտալն է, մարդիկ ովքեր որ կարող են ստեղծել այդ ամենը։ Ասեմ, բոլոր զարգացող ոլորտներում վիճակը նույնն է, ԱԲ-ում, օրինակ, ԱԲ-ի ոլորտում կա մարդկանց պակաս, ովքեր որ կարողանային այս ամեն ինչը անեն, բայց իմ կարծիքով ամենահետաքրքիրը այս ամեն ինչում, այսինքն ամենաշատ պակասող բանը, ես կասեի տվյալներն են։ Ունենք, այո, մեծ ծավալ տվյալների, բայց այդ տվյալների որակը, դրանց վերաբերելիությունը այն չէ, ինչ որ քեզ պետք է։ Եվ այս իմաստով ունես իրականում շատ սահմանափակ ծավալի տվյալներ, որոնք որ դու պիտի արտածես ընդհանուր, էքստրակտ անես, այսինքն ընդհանուր ծավալից, այդ տվյալների որակն է լուրջ խնդիր առաջացնում եւ սա լուրջ մարտահրավեր է բավականին հաճախ։
դառնում մեզ համար, այսինքն աբան սովորաբար ոնց է աշխատում, վերցնում է լիքը տվյալ եւ այդ տվյալներից սկսում է մաղել հանել ինչ որ են պետք է, բայց or you don't have a dialogue, which is, if you think about the generative models, you don't have a dialogue of a certain type. Եթե չունես որոշակի հստակ ֆիլտրեր, չունես որոշակի երկխոսություն, եթե չունես անալոգ, ապա նորը ստեղծելը շատ դժվար կլինի։ Այսինքն, եթե ուզում ես սովորացնես երկխոսել, քո արհեստական բանականությունը պետք է ունենաս, ասենք ինչ որ երկխոսությունների տվյալների բազա, որ դրա հիման վրա սովորեցնես, բայց դա չկա, չես կարող անել։ Այս ամեն ինչը ըստ էության նպաստում է նրան, որ աբան մնում է թանկ հաճույք։ Իսկ R&D, այսինքն գիտահետազոտական եւ կոնստրուկցիոն աշխատանքների, պրակտիկ աշխատանքների մեծագույն ծավալը շարունակում են կատարել խոշոր ընկերությունները, որոնք ունեն դրա հնարավորությունները, այդ դեպքում ինչպես կարող են ստարտափները մուտք գործել այդ ոլորտին, ինչպես կարող են ժողովուրդը ավելի դեմոկրատիկ դարձնել, ավելի բաց եւ հավասար դարձնել ԱԲ-ին, ԱԲ ոլորտում ընդհանրապես ստարտափների մասնակցություն։ Ես օրինակ կսկսեի նրանից, որ պրակտիկ արեք, փորձարկեք առանց մեծ ծավալի տվյալների։ Փորձեք փոքր ծավալով աշխատել, հղկել ձեր ալգորիթմի աշխատանքը։ Ես օրինակ տեսել եմ իմ աշխատանքի ընթացքում, տասնամյակների աշխատանքի ընթացքում, որ մարդիկ օրինակ փորձում են փոքր խնդիր լուծելու համար օգտագործել, չգիտեմ, պերֆորատոր։ Ասում ես, ինչի՞ է պերֆորատոր բերել, եթե կարելի է նույն հարցը մուրճով լուծել, չի կարող անպատասխանել։ Նման նույնը ստեղ է։ ԱԲ-ի համար սկսում են կուտակել տվյալներ, բայց այդքան տվյալի կարիք չունեն առանց մտածելու, որ այդ տվյալը հետո պիտի մշակվել նաև։ Դրա համար պետք է ունենալ փորձ, այսինքն ինչ որտեղ սա էքսպերիմենտալ գիտություն է, պիտի անընդհատ փորձես, էքսպերիմենտ անես, փորձես հասկանալ, թե ինչի հետ գործ ունես եւ ըստ այդմ նաև հետո կամաց զարգացնես ալգորիթմները եւ ունենաս արդեն են տվյալները, որոնք քեզ անհրաժեշտ են։ Սա պարադոքս է իհարկե, բայց ունես մեծ ծավալի տվյալներ եւ տալիս ես սխալ հարցեր եւ ունես մյուս կողմում մեկ այլ ընկերություն, որը չունի այդ ծավալի տվյալներ, բայց տալիս է ճիշտ հարցեր են տվյալներից ելնելով, որը ձեռքի տակ կա եւ երկրորդը հաջողելու ավելի մեծ հավանականություն ունի։ Անպայման գումար պետք է ունես, բյուջե պետք է ունես, պետք է փորձես անել։ Եթե դուք ընկերության մեջ փող ես դնում, եթե դնաթեի վրա է աշխատում, պետք է մի քիչ ավելի քաջ լինի, պետք է պատրաստ լինի ինչ որ մի նոր բան գտնի, նույնիսկ եթե որոշ ժամանակ պետք է ձախողի։ Այլ ոչ թե կոնսերվատիվ կերպով զբաղվի արդեն իսկ կատարված բացահայտումների հետագա, այսպես ասած, լրամշակմամբ։ Ըստ էության ինչպես է սկսում, կանոններ կան, կանոններին հետևեք եւ այս փոքր ընկերությունները կարող են միայն օգտվել այն ամեն ինչից, ինչ որ տեղի ունենում, այսպես գիտության առաջնագծում, դա ուրիշների հետ համագործակցելու միջոցով է։ Եթե դու փորձես ամեն ինչ քո համար ինքդ ստեղծես, շատ քիչ է հավանականությունը, որ դու կհաջողես, միայն այն պարագայում կարող ես հաջողության հասնել, դա խիստ հեղափոխական, առաջադիմական գաղափարներ ես մեջտեղ քաշել։ Եվ ըստ էության սա հնարավոր չի նույն ստարտափների համար, սա ավելի շատ անում են այսպես ասած խոշոր ընկերությունները, որոնք մեծ բյուջեներ ունեն այս նպատակների համար հատկացված։ Եվ հետաքրքիր գաղափար օրինակ գլոբալ ռեպոզիտարի ունենալ, որտեղ որ բոլոր գաղափարների բանկ ունենալ, որտեղ որ կհավաքվեն բոլոր մտքերը, այս դեպքում այդ գաղափարները կարելի է միասնական եւ համակողմանի առաջ տանել, այլ ոչ թե իրականացնել հատվածական ֆրագմենտար աշխատանք, որը որ արդեն նախադրյալն է ցանկացած կործանման եւ ձախողման։ Մենք օրինակ ստեղծել ենք Firephone-ը, չգիտեմ լսել եք սրա մասին, թե ոչ, եւ բազմաթիվ պրոդուկտներ դուրս եկան դրանից, այդ ծրագիրը ձախողեց, բայց այդ ծրագրի իրականացման ընթացքում մենք լիքը փորձ ձեռք բերեցինք եւ արդյունքում դրանից ծնված այլ գաղափարները մոտավորապես 10 անգամ ավելի շատ եկամուտ բերեցին, քան այդ ձախողման ընթացքում մենք կորցրեցինք։ Երևի թե որպես գլոբալ համայնք աշխատելը միակ հնարավորությունն է,
որը ստարտափները պետք է օգտագործեն, որպեսզի կարողանան հաջողություն արձանագրել։ Եթե դա ձեր ընկերության ԴՆԹ-ում կա, դուք լավ ընկերություն կլինեք։ Եթե ինչ-որ արգելապատնեշի հագնեք, միշտ գիտեք, որ ձև կա, դա շրջանցելու, կողքից անցնելու եւ շարունակելու ճանապարհը։ Դուք այլ կարծիք ունեք, այո։ Առաջին հերթին դու պիտի մտքիդ մեջ համար հստակեցնես, որ կամ պետք է նորարարություն անես, կամ գործընթացես որպես կազմակերպություն, եւ հետո երբ գործընթացը սկսվում է, հետո պիտի հասկանաս այդ գործընթացը միգուցե հայտնի է բոլորին։ Գիտեք, պրոտոտիպն եք սարքում, հետո սարքում եք առաջին այսպես փորձառնական կոպիաները, հետո դրանք մատակարարում ես, հետո դրանք փորձարկվում են, ստանում ես պատասխաններ, հետադարձկապես ապահովում, սկսում ես ուղղել շտկել, լրամշակել, մինչև հասցնում ես վերջնական տեսքի եւ պիտի անպայման այդ ընթացքում կատարել բոլոր քո պարտականություններն ու հանձնառությունները։ Եվ վերջում հաջողությունը կսպասի, շատ ժամանակ չեմ ուզում սրա, ասեմ սա հայտնի process է, բոլորը գիտեն այդ քայլերը։ Լավ։ Այս դեպքում տեղափոխենք հարցը մակրո մակարդակ։ Գլոբալ նորարարության ինդեքսը կամ համաթիվը, որը նայում է նորարարության մեջ ներդրումները եւ նորարարության արդյունքները։ Եվ այդ երկու հիմքերի վրա կամ սկզբունքներով գնահատում է, թե ինչպիսի վիճակի է տվյալ դեպքում նորարարության ոլորտում։ Պետությունները պիտի ընդունեն կոնկրետ կարգավորումներ, որոնք որ կապահովեն նաև այս գործընթացների արդյունավետությունը, ինձ թվում է, որպեսզի ԱԲ-ն կարողանա շարունակական զարգացում արձանագրի տվյալ երկրում։ Ինձ թվում է օրենքը պիտի լինի։ Օրենքը իմաստուն են ժամանակ, երբ որ կա նաև կան դրամաշնորհներ այդ ոլորտում, երբ որ պետությունը գումար է հատկացնում գիտությանը, երբ հնարավորություն է տալիս նորարարությունը համադրել նաև արդյունավետության հետ։ Այսինքն պիտի խելամիտ ձև լինի։ Ինչ պիտի արվի, որպեսզի դա լինի ոչ թե շահագործում, այլ բացահայտում այդ ոլորտում եւ պետք է ապահովել դրամաշնորհների մուտքը գիտակրթական ոլորտ, օրինակ ԱՄՆ-ում եւ Եվրոպայում, հատկապես ԱՄՆ-ում շատ սերտ կապ կա գիտության, կրթության եւ նորարարության միջեւ, այսինքն դրամաշնորհները տրվում են համալսարաններին, համալսարաններում իրականացվում հիմնական գիտահետազոտական աշխատանքը, կոնստրուկցիոն աշխատանքները, նոր ապրանք է ստեղծվում եւ հետո դա մտնում է արդեն ոլորտ առևտրայնացված տեսքով։ Եվ ստեղ կա կարևոր առաքելություն, որ պետությունը պիտի կատարի եւ մասնավոր հատվածը պիտի կատարի։ Օրինակ ԱՄՆ-ում ակնհայտ երևում է, թե ինչպես կարելի է սինթեզել ոլորտը եւ բուհը։ Եվ ասեմ նաեւ շատ կարևոր է, որպեսզի կորպորատիվ աշխարհում, մասնավոր աշխարհում պատրաստակամություն կա երբեմն ձախողելու եւ այդ ձախողումից դաս քաղելու եւ առաջ անցնելու, բայց պետական միջոցների վատ նման դեպք սա կարող է դառնալ, երբ մենք սկսենք խոսել նրա մասին, որ պետական միջոցներով իրականացվող ծրագրերը ԱԲ-ի ոլորտում կարող են նաեւ ավարտվել անհաջողությամբ, որովհետեւ ամեն դեպքում այդ գործընթացի արդյունավետությունը գնահատվում է վերջնական արդյունքով, որպես կորպորատիվ աշխարհի ներկայացուցիչներ, օրինակ, դուք խորհուրդ կտայիք դա պետական հատվածին, նույն այդ հնարավորություններ եւ ռիսկերի մոտեցում որդեգրել նաեւ այս ոլորտում։ Տեսել եմ խոշոր ընկերություններում ասենք այն գաղափարը ամենաբարձրակայության մակարդակով, որ պետք է օգտագործել ԱԲ-ն իրենց լուծումներում, բայց ես վստահ չեմ, որ սա միշտ իրականացվում է։ Քանի դեռ մտածում եք ԱԲ-ի օգտագործման դեպքում նաև հաշվետվողականության մասին, դա կարելի է մի կերպ
ընդունել, բայց մշակել ԱԲ-ն պահանջում ԱԲ-ի մինչև հիմա դա դեռևս այն արդյունքները չի տվել, այսինքն ծախսած գումարը դեռ չի տվել այն արդյունքը, որը պիտի տար, որը ակնկալվում էր։ Եւ դրա համար պիտի լինի ինչ-որ հաշվետվականության եւ պատասխանատվության մեխանիզմ, որը պիտի սահմանի ինչպես ես դու օգտագործում ԱԲ-ն քո աշխատանքում, որովհետեւ եթե այն չի ապահովում, այսինքն արդյունավետություն, օրինակ նույն նոր հայտնագործությունների համ ոլորտում կամ այլ ոլորտներում այդ դեպքում խնդիրը մնում է բաց, այսինքն եթե չկա հստակ արդյունք, բարդ է հիմնավորել այդ ծախսերը։ Խոսելով ձախողման մասին, եթե համեմատում եք ամենա այսպես ասած, հաջողված էլեկտրոնային առևտրի ընկերությունները, ապա դրանք միշտ անցել են ձախարկում, ինչեւ որ հասել են իրենց արդյունքին։ Մենք անցած տարի տեղափոխվեցինք Մեծ Բրիտանիայից Իսպանիա, եւ ես ընդհանրապես սկսել եմ աշխատել դեռևս ԱՄՆ-ից։ Սովորաբար ասեմ, երկրում Իսպանիայում տեսնում եմ, որ կա հավակնությունների պակաս, ամբիցիա չկա, ամբիցիաների պակաս կա։ Խոսքը չի գնում նույնիսկ բարդ ԱԲ-ների մշակման մասին, նույնիսկ ամենապրիմիտիվ պարզի դեպքում, երբ որ փորձ ես կատարում ինչ-որ մի նոր բան անես, դա պիտի նախապես արված լինի, ստուգված լինի մինչև որ դու դնես։ Մարդիկ պատրաստ չեն սխալվելու, ձախողելու, դաս քաղելու առաջ անցնելու։ Եվ ինձ թվում է այս մենտալիտետը պիտի սովորեցնենք ամենափոքր տարիքից, մանկապարտեզից եւ դպրոցից, պիտի հնարավորություն տանք իրենց խաղալ, ինչ-որ խաղալ եւ պարտվելու դեպքում խրախուսենք, քաջալերենք, որ առաջ անցնեն։ Սա կրթական խնդիր է, կրթության ամենավաղ փուլից պիտի պատրաստես, պիտի ձևավորես այդ մշակում։ Այսինքն ձեր ասած այն է, որ սա մշակութային խնդիր է ավելի շատ, մենտալիտետի խնդիր է, քան ԱԲ-ի, այո։ We do have the bread and butter research, like anything in GANs and, computer vision, and all of those things, that is the bread and butter for us. The other one is the one that the science has already taken off, but the applications are just coming. The things that we did with graph, or we're working on, the knowledge graph embedding and all. And then there's a third layer that seems to be very reasonable, but we don't know how much application is going to come out of it. Like, for instance, in causal inference. So I've got recently engaged with the causal inference team. And then that could be a game changer for the future, but it's not. Sure, չեմ թարգմանել, տվես իրեն չեմ լսում։ Միկրոֆոնը չի աշխատում իրան նորմալ։ Դիզայն բարձրացնեմ։ Right? So your bread and butter, we know it produces results. We know the hypotheses, how reasonable they are. But when you go all the way to the other end of the scale, the causal inference, we accept a lot more ambiguity. And I think the university grants should be the same way. So the causal inference team is basically a research group sitting somewhere in southern Germany, and whoever, the Professor Schwarzkopf that is running it is one of the veterans of, the field. We have done 2 applications of that for infrastructure management to see what causes the infrastructure failure applied to the data centers that we have. But how much it's going to be out there, we don't know. We didn't even refrain from producing tooling for it. We just joined forces with Microsoft to basically invest on their tools. So when you look at that, there's a different way of dealing with every one of these tiers, and I think your research funding at the government level should look at it the same way, not always going after the trends that are just being set, but having 70% of that, 20% of the up and coming, and 10% of just moonshots. Some sort of a combination of the 3 that gives you access to both innovation and profitability. That's a good formula. Okay, so let's now think a little bit about the explainability of AI, if that can be a real risk, if that leads to completely kind of weird discoveries, like some sort of really strange formula in physics or strange mathematical
pattern. The black box. You don't understand why is that. So that goes back to the whole notion of explainability, but in this case, you discover something, a kind of phenomenon, nature, particularly this doesn't refer to the product development part of the research part, right, of R&D. So would that be real risk and running into this? Do you see that and how we can tackle that? Like one morning you wake up and you discover that E is not equal to MC squared. Okay, yeah. I'm not sure if an Առավոտյան արթնանում ես, մեկի հանկարծ պարզվում է, որ այլևս Էյնշտեյնի բանաձևը փոխվել է։ Գենհավասար չէ MC քառակուսու։ Ընդհանրապես ինչպիսի կանխատեսումներ անի ԱԲ-ն միևնույն է դրանք ստուգման ենթակա են եւ երբ որ գործ ունես բազմաշերտ արխիտեկտուրայի հետ Ter-Petrosian հետ մարդկային բնույթի մեջ կա այդ հարցը ինչ է տեղի ունենում հարցի պատասխանը գտնենք եւ մենք օգտվում ենք ԱԲ-ից որպեսզի գտնենք այն բաները որոնք որ այդքան էլ ինտուիտիվ չեն եթե դա ինտուիտիվ է ԱԲ-ի կարիք չունես ինքնուրույն կհասնես այդտեղ is that you'd expect to have weird outcomes. Եվ ԱԲ-ի օգտագործման նպատակներից մեկը եւ ցանկալի է, որ այդ նպատակը իրագործվի, այն է, որ դու ստանաս տարօրինակ արդյունքներ, ինչ որ անսպասելի բաներ։ Անձնական փորձից է նրա պարամասել, որ բարդ է հասկանալ այն, ինչ որ անում է մեքենայական ուսուցումը, բայց մենք տեսնում ենք դա։ Don't be explainable at all. Ես կասեի հետևյալը, մի փորձեք բացատրել ամեն ինչ, եթե փորձեք ամեն ինչ ցույց տալ, թե ինչ է տեղի ունենում, եւ դա ներկայացնեք ուրիշներին, ավելի շատ հարցեր կստանաք, եւ ամենաառաջի հարցը կլինի, ես ինչ անում ձեր ԱԲ-ն։ Մի քիչ սատանայի փաստաբանի դերակատար եմ անում այստեղ, բայց հավատացեք, որ ճիշտ եմ ասում։ 90-ականներին, երբ նյարդաբանությունը փորձում էր ձևավորել, այսպես ասած, նյարդահոգեբանություն, նևրոփսիխոլոգիան, բավականին լուրջ քննարկումներ կային եւ խոսքը գնում էր նրա մասին, որ այդ նյարդաբանությունը դեռևս չուներ սպառող։ Վերցրեք Օրինակ հասարակ այբուբենը ան ու բերում է նաև այսպես ասած ԱԲ-ի ոլորտում եթե որոշումներ ես կայացնում ԱԲ-ի միջոցով կարողանալուց այդ որոշումը բացատրես վերջնական սպառողին Սա վերաբերում է նաև վարկ վերցնելու որոշմանը, հիվանդանոց պարկելու որոշմանը, ինչպես ես դու հանգում այդ որոշման։ Կան մոդուլներ, որոնք որ օգնում են այդ որոշումները կայացնել։ Հիմա դա պիտի ունենա նաև բացատրելիություն։ Եթե վերցնում ենք սև արկղերը, սև արկղի մոդելի աշխատանքը ըստ էության պայմանավորված է Եվ ըստ էության ինչ է սա անում։ Սա ստիպում է քեզ բացատրել այդ որոշումները կամ որոշակի հիմնավորումներ տալ դրանց։ Հիմա կան որոշակի որոշումներ, որոնք ունեն կրկնելիություն։ Ստանում ես մի պատկեր, պատկերը փորձում ես բաժանել 50 տարբեր մասերի, այլևս պիքսելներով չես հաշվում, սրանք ինչ որ կոնկրետ պատկերներ են, որոնք եւ յուրաքանչյուր պատկեր, ամեն մի ֆրագմենտ ունի իր սպառողին, որի համար այդ կոնկրետ այդ հատվածն է կարևոր։ Եվ փորձում ես, ասենք, անջատել մեկը կամ մյուսը, տեսնել թե ինչպես է դա ազդում վերջնական արդյունքի վրա, ինչպես է օրինակ սա փոխվում գծային մոդելից ավելի էքսպոնենցիալ մոդելի եւ ամենակարևոր բանը, որը փորձում ես հասկանալ, դա այն է, որ կան որոշակի կորեր եւ դա գծային զարգացում չի, հետո այդ կորերը անկումներն ու բացացումները պետք է հասկանաս, պետք է այդ դեպքում բերես նաեւ մեջտեղ ֆիզիկան, որպեսզի հասկանաս թե ինչու է դա այդպես գնացել։ Գնդակը նայում ես, գնդակը կորով է գնում
ուրեմն այդտեղ որևէ ֆոկուս չկա, ոչ էլ որևէ հրաշք կա, դա ընդհանրապես եւ հոգեբանության հետ կապ չունի, ոչ էլ նյարդա կենսաբանական բան է, դա ֆիզիկա է ուղղակի, ֆիզիկան պետք է բացատրել։ Պետք է կարողանաս բացատրել նաեւ նույն եղանակով ինչպես այդ շարժումն է, ցանկացած որոշում։ Եթե քեզ պատկանում է արտադրությունը էլեկտրոէներգիայի բարձրավոր փոխանցում բաշխիչ ցանցը, ոնց է դրա անունը մոռացա, հա, շուկայական կողմը դրա, ինչ պիտի անես, պիտի կարողանաս բացատրել քո շուկայի բոլոր մասնակիցներին, թե ինչու շուկան այդպես աշխատում, ինչու է այդ գները առաջացել եւ դրա համար պիտի կարողանաս բացատրել, թե ինչպես է գեներացիայից հասնում մինչեւ վերջնական սպառողին եւ որոշումը կայացում է սրանից եւ ըստ այդմ նաեւ իրականացում է գործարքը եւ հակառակ դեպքում դու չկարողանաս բացատրել ընդհանրապես հոսքողությունը դրա վրա եւ արդյունքում քո վերջնական սպառողները քեզ ոչ մի բան չեն ասի։ Եվ կենսական նշանակությունը որպես կարողանաս բացատրել քո որոշումները, շնորհակալություն։ Շատ հեշտ է հասկանալ ամեն ինչ իհարկե բոլորին։ Շատ շուկաներում ընդհանրապես կա հարց ու պատասխանի հնարավորություն եւ օրինակ KFC-ին, McDonald's-ը, Burger King-ը պիտի փորձես հասկանալ թե ինչպես են նրանք կարողանում հասնել այդ արդյունքի։ Արդյունքը շատ պարզ է, նախ տեսանելի են, երկրորդը գրավիչ են, երրորդը էժան են։ Կան նաև անձնական նախապատվություններ, իրենից մեկը ընտրելու հարցում, բայց երբեմն նաև դժվար է խուսափել այդ բացատրություններից, որովհետև առաջին հնգյակում դառնում է տեղական բնակչության ամենասիրելին։ Հիմա պիտի փորձես բացատրել դրա ֆենոմենը, որպեսզի մյուսները կարողանան կրկնել այդ հաջողությունը։ Եվ Գլոբալի հետ երբ որ սկսեցին առաքել, դարձան, ասենք, չեմպիոն։ Այդ քաղաքում ամենաշատ առաքումները իրենք սկսեցին ստանալ։ Իրականում ինչ է տեղի ունեցել, վերցրին հավելվածի հիմքում ընկած են մոդելներ, իրենք չէին կարող բացատրել։ Մոդելները իրենք վերցրել են պատրաստի պրոդուկտը եւ սկսել են աշխատացնել եւ հետո հասել հաջողության, հետո նաև դարձրել են դա մյուս գործընկերների կողմից կրկնելի տարբերակ։ Որոշակի դեպքերում այո, պիտի կարողանաս դա անես, բայց եթե ունես հազարավոր կուրիերներ, եթե առաքիչներ, եթե ունես հազարավոր առաքումներ եւ պիտի փորձես բացատրել թե ինչպես է աշխատում քո այսպես ասած ալգորիթմը, դա բավականին բարդ կլինի բացատրել հազարավոր մարդկանց, եթե կոնտեքստով է պայմանավորված, ամեն ինչ պետք է բացատրել թե ոչ։ Հետաքրքիր հարց, որը որ կտանի փիլիսոփայական քննարկման։ Բայց կարևոր է հասկանալ փիլիսոփայությունը, մարդիկ ինչպես են կայացնում տրամաբանված կամ ոչ տրամաբանված որոշումներ, հիմնավոր կամ ոչ հիմնավոր որոշումներ, շատ հաճախ նպատակը ինչն է, ապացուցել, որ եղել է ինչ-որ խտրականություն կամ ինչ-որ բան իրականում է տեղի ունեցել, որը ազդել է որոշման վրա։ Եվ ընդհանրապես խոսքը գնում է, օրինակ, եթե ֆիզիկայի բանաձևի մասին ես խոսում, վերցնում ես ֆիզիկայի բանաձևը, փորձում ես, տեղադրում ես թվերը, ստանում ես արդյունքը, կարող ես անցյալի տվյալները օգտագործել, կարող ես իրական կյանքում օգտագործել եւ ամեն ինչ կանխատեսել է, որտեղ բանաձևը հստակ նկարագրում է ինչ է տեղի ունենում եւ ինչպես։ Եվ միգուցե կարող են լինել որոշակի ճնշման հարցեր, երբ որ դու փորձում ես լուծել ինչ-որ խնդիր եւ փորձում ես վերցնել ինչ-որ տվյալների հավաքակազմ եւ փորձում ես վերլուծել դա եւ տեսնել թե ինչքանով է ձեր մոդելը հասկանում այդ տվյալները։ Եթե հասկանում կամ չի հասկանում, պետք է կարողանաս բացատրել, թե ինչու ալգորիթմը առանց որևէ դիսկրիմինացիայի, առանց որևէ դիսկրիմինանտի կարողանում է տալ։ Այն ինչ որ ակնկալվում է եւ տալ ճիշտ արդյունքներ։ Շատ դեպքերում կարող ենք ասել, որ նույնիսկ առանց բացատրելու, թե ինչպես է ԱԲ-ն հանգել կոնկրետ որոշման։ Եթե իհարկե ձեր տված արդյունքը բավական է, ճիշտ է եւ արդյունավետ է, սակայն եթե անցնում ես հոգեբանության ոլորտի, հումանիտար գիտությունների ոլորտը, դες պետք է պատմությունը ինչու դա տեղի ունեցավ։ Բանաձևով չես կարող բացատրել, ինչու հենց կոնկրետ այսպես տեղի ունեցավ։ Սկսում ես այդ ժամանակ արդեն մտնել մի դաշտ, որտեղ սկսում ես գիտակցել, որ այսպես բացատրելիությունը շատ կարևոր է, որովհետև պիտի փրկես դրանով քո հաստատության կամ քո ընկերության դեմքը։ Եվ միգուցե ռացիոնալ տեսանկյունից դες պետք չի բացատրելի որոշում ունենալ, ապա մարդկային հոգեբանության տեսանկյունից, որը սիրում է պատմություններ լսել, քեզ պետք է այդ բացատրությունը տալ։ Այսինքն, ինձ թվաց, որ բացատրությունը անհրաժեշտ է, որպեսզի հաջողությունը կրկնելի լինի։ Եվ եթե հետևողական
կերպով նույն արդյունքն է տալիս, ուրեմն դա հուսալի լուծում է։ Բայց եկեք վերցնենք երկու ծայրահեղ դեպքեր։ Մեկը կոնկրետ պրակտիկ բիզնես նպատակի համար է, դու պիտի կարողանաս բացատրել։ Մյուս դեպքում ընդհանրապես պետք չէ ոչ մի բան բացատրել։ Քանի դեռ սա տալիս է ձեզ կրկնվող արդյունքներ։ We had very limited amounts of data. Մենք ունեցել ենք սահմանափակ տվյալներ, basically operating at random. Երբ որ աշխատում եմ Amazon-ում, եւ մենք փորձում ենք պատահական սկզբունքով ընտրել տվյալներ եւ տվյալները մշակել, ստանալ արդյունքներ, որոնք կարող են լինել կրկնվող կամ չկրկնվող։ Փորձում ենք հասկանալ ինչ տվյալներ է վերցնում մոդելը, ինչ տվյալների հիման վրա է որոշում կայացնում եւ ինչքանով այդ կայացած որոշումները բացատրել է։ Սա ներքին խնդիր է։ Փորձում ենք ըստ էության կարգաբերել այդ մոդելը, որպեսզի հասկանանք թե մոդելը այդպես աշխատում։ Ինչի մոդելը ինչ էր որ դրա հետ անում ես, չի գերազանցում 55% ճշգրտությունը։ Սկսեցինք օգտագործել այդ բացատրությունները, բացատրել մասը, որպեսզի հասկանանք, թե ինչ է տեղի ունենում մոդելի ներսում։ Կարող եմ արձագանքել սրան։ Այնպեսի տպավորություն է ստացվում, որ այն ինչ որ մենք հարցնում ենք, այստեղ վերում է նրան, որ ստանանք ԱԲ-ի ստացած տվյալների հուսալիության որոշակի երաշխիք, բայց դու պիտի վստահես ոչ թե կանխատեսմանը կամ արդյունքին, այլ պետք է առաջնակին վստահես պրոցեսին եւ կարողանաս դետարկել, այսպես ասած, պատմական կանխակալությունները եւ ամենակարևորը, եթե մենք հանում ենք որևէ բան, որը կարող է հանգեցնել դրան, պիտի հանես այդ կոդերը։ Ինչ որ մեկի ասենք ռասան կամ տարիքը կանխատեսող մոդելներից կարող է կարիքն հանել եւ թողել այն ինչ որ կա։ Երբեմն պիտի նաեւ հաշվի առնես, որ պատմական կանխակալությունը աչառ մոտեցումը նախատեսված չի մոդելը, մի դեպքում դա խնդիր չի առաջացնում։ Ինձ ասեցին, որ ժամանակը ավարտվում է։ Մի հարց։ Հանդիսատեսներից, լսարանից, եթե իհարկե կա ինչ-որ մեկին խեղդող հարց, որ կուզենար տար այստեղ։ No mic, no translation. What is the role of the theory? Sorry? Theory, I mean computer science is... Can you put the mic? Միկրոֆոնով կասեք։ I mean just traditional and coming from our founders of computer sciences, Turing machines, theory algorithms, graph theories and so because it is the background of computer sciences. Տեսության դերը հաշվի առնելով համակարգչային գիտությունը ստեղծող նախահայրերին Ի վերջո դրանց հիմքում ընկած է ալգորիթմը, դրանց հիմքում ընկած է տեսական հետազոտությունը, կառավարման տեսությունը, ձեր կարծիքով ինչպես պիտի զարգանա տեսությունը, որտեղ ինչ որ դուք եք բացատրում, դուք ըստ էության ճնշում եք գիտությունն ու գիտելիքը։ Հիմա ինձ մեղադրեցին նրանում, որ ես էքսպերիմենտալ եմ անցել, այլ ոչ թե տեսական։ Ես դրա հետ համաձայն եմ, որտեղ եթե գնում ես էմպիրիկ գիտության, ապա էմպիրիկը տեսությանը շատ չի դարձնում։ Այն փորձում է գտնել պատճառահետևանքային կապերը, բայց պատճառահետևանքային կապերը բացատրում է հենց տեսությունն ու գիտությունը, այնպես որ այստեղ ոչ մի հակասություն չկա։ Մենք փորձում ենք նայել միայն ասոցիացիաներին առանց պատճառի եւ հետևանքի դրա, բայց պետք է անդրադառնալ over in context of causation, which are the philosophy of science basically. Կարևոր է այստեղ նշել, որ ես, ասպես ասած, տրամաբանական պոզիտիվիստ չեմ, բայց կարող եմ ասել, որ սա նոր գիտություն է եւ որպես նոր գիտություն ավելի շատ էմպիրիկ բնույթ ունի առանց անդրադառնալու պատճառահետևանքային կապի, բայց առանց պատճառահետևանքային կապի հնարավոր չի լինի ապահովել այդ պարադիգմատիկ փոփոխությունը, բայց այդ պարադիգմատիկ փոփոխությունը տեղի կունենա
մի քանի տարիների ընթացքում շնորհակալություն։ Thank you. Շնորհակալություն հարգելի գործընկերներ։ Session on AI's contribution on research and development. Our next session is on future of precision medicine. Our next session is on future of precision medicine. Our panel will discuss the importance of exploring individual patient biology in relation to disease outcomes. Pioneers in this field will touch upon the need for collaboration among patients, physicians, researchers, pharma companies, and governments to expand their understanding of diseases and find new therapeutic solutions. And of course, highlight the role that breakthrough technologies like AI հատուկ տեխնոլոգիաների ինչպիսին է արհեստական բանակություն, այս ամենը հնարավորության բժիշկ Ավակ Կաֆեջյանը այս նստաշրջանի վարողն է լինելով have had far-reaching applications. Dr. leads a team to invent and launch new therapeutic platforms. Please welcome Dr. Kaveshian. Thank you. I'd like to invite our panelists now up to the stage. Minister Anait Avanesyan, Minister of Health of the Republic of Armenia. Dr. Nikolai Dokholyan, Professor at Penn State. Dr. Lucine Apkarian, Founder and CEO of Grit Gene and Prune Labs. And Dr. Hans Binder, the Founding Managing Director of the Interdisciplinary Center for Bioinformatics of Leipzig University. So I don't think a conference on life-altering technologies would be complete without a discussion of the impact of technology and AI on the practice of medicine. And so that's what we're going to try to tackle today on this panel. But what you'll note is another interesting fact that we have here a couple of biophysicists, a physicist, and a lawyer and a minister. That is an interesting mix of people to talk about medicine and AI, but that is proof that this is a highly interdisciplinary and complex problem. And I think you're going to get the benefit of these diverse perspectives, hopefully, tonight. Thank you. Thank you all for joining us. So I wanted to start off, instead of tackling the technologies right away and the solutions right away, to really address what the problems are, to define the problems, to define the challenges, and to allow each of the panelists to give you not only what they believe the challenges are, but also to give you a little bit of a perspective of where they're coming from, what the context is in which they've defined these problems. So, Minister, why don't we start with you? What I wanted to do is to give you a chance to obviously introduce yourself, but also tell us what the most important challenges are that we need to solve in the realm of personalized medicine, precision medicine today. Thank you very much. It's my pleasure and honor to be here and to be a part of these very interesting and important discussions, because I think we are not talking about the future, but we are talking about the life that we are living now. So I have a legal background, and I didn't go to medical school, despite my parents' desire, but then came back to the healthcare system, and I'm very happy because of that. I worked for a pharmaceutical industry for a long period of time, and almost 4.5 years I'm a part of policy making. So it's very interesting shifts of perspective to live. I would like to raise some questions that are ahead of us, and we need to work and collaborate. And as you have mentioned, in this interdisciplinary matter, first of all, I want to mention that the problems that are imposed for solution for AI or machine learning are very important. So what are the problems that we want to address them, and who is putting these problems? And we need
good understanding of and decision that the problems that are put on the table are the ones that are for public good and not for destruction. The second thing is the ethical part, because we see ethical background is not going as fast as the technologies. So this also raises the regulatory part issues, how we are going to regulate, how we are going to tackle the issues of safety, of many moral issues that as policymakers we need to assure for our citizens, for patients. And we need to have the answers for these ethical matters in order to put them into the regulatory basis of making medicines more affordable, safe, and for public good. The third thing that I see as an important thing is the not focusing only on the problems that are matter for a very small amount of people. As an example, I want to bring, it's important that targeted medicines are very used now in the cancer treatment, but we need to broaden our perspective and also tackle the public health issues, because public health issues are becoming more and more complex, and we need these technologies to give us solutions for these problems. Yes, of course, these technologies, these solutions are very expensive, and not many people, not many countries can afford them. But these breakthroughs need to be transformed and transferred to more solutions for public use, for countries that cannot afford very expensive treatments, but they need to, in the period of time, they need to be affordable also for them. In terms of vaccines, we have seen that because of collaboration of governments, science, and technology, and all the partners came together, stakeholders came together to work on vaccine design and production, we had them in a very short period of time. But then some problems came for distribution, for the price, and then we see that the moral or ethical problems that we have shared as a population of this earth made their benefit less for the public, for the earth as a global thing. So these are the problems that we need to face in the future and also now. Thank you, Minister. Professor Dokholian. Thank you very much for inviting me here. It's a pleasure to be in Yerevan again. I'm a professor of pharmacology and biochemistry at Penn State University. Also, I lead Clinical Translational Science Institute, which is part of a big network in the United States. And my background is physics, and I'm interested in medicine, how to treat people. So there is a big disconnect between the scale of particles and molecules and how to make people be healthy. And so that's background in physics actually helps, because you learn how to connect scales from using fundamental physics properties of molecules all the way to understanding human health. So that's my mission. And from your perspective, what are some of the biggest challenges that we need to face in precision medicine? That's the biggest challenge. I think it's the biggest challenge is to me is understanding what health means, healthy human means. And in fact, because of that, we started a program which is a little bit less ambitious, called Healthy Aging, which is now going to be an institute also within Penn State. And the reason for this is because when we say the person has a disease,
Disease is a relative state compared to healthy state. But what healthy state, nobody knows. It's like genome of a human. What is genome of a human? You collect a bunch of genomes and make a consensus. A consensus is never existed human. The same with health. We don't know what health is. And we are using a lot of machine learning approaches to build this model of healthy human. It's a very ambitious project, and we are just starting. That's exciting. My background, just like Professor Dokolian, I started from physics as well, then biophysics, then experimental medicine, and then business. And I think all of that comes together, and I think physics is really the foundation where you start looking at the things from completely different perspective and find solutions, optimal solutions. I did my postdoctoral training and worked at Scripps Research Institute for quite some time. Was very lucky to work in applied science instead of doing basic research. And recently I have transferred completely into industry where we still do research and development. However, I feel like we have more freedom in doing things the way we want to do it and with the speed that we want to do it, which is in academia was a little slower for me. In terms of precision medicine, I'm going to talk about very daily issues that we are facing. And from business perspective, it's expensive. And you want to have a product that's going to have big market. However, precision, in general, biotech is an expensive industry, heavy for investments compared to, we were talking about AI, machine learning, high technologies, where the investments are not as heavy. However, the return is very fruitful as well. But that is the reason that also on the end of the day, when you are doing your pricing, you are ending up having very high margins. So I think personalized medicine is even higher with that rate. And we are trying to work out schemes how to make it more affordable. So when the product goes to market, more people can have access. And if time allows, I can bring an examples also, where, for example, when we were developing small molecule for particular disorder, what do? You do your preclinical, you find your lead, you do your preclinical studies, you create models in vitro, then in vivo, then you do your clinicals, right? In case of precision medicine, what do? Do you create model for each single patient, for each single situation? In our case, it's a rare disorder that we are tackling, and each patient has different type of gene profile, and that's one of the challenges. However, I think with new technologies, when we save time on certain procedures, this is going to solve the problem, basically. Great, and we'll hear more about some of the specific examples. Dr. Binder. Thank you very much. Thank you for invitation. I'm Hans Binder. I'm from Leipzig, Germany, and my affiliation is there. I became managing director of the Center for Bioinformatics at Leipzig University 20 years ago. By training, I'm a biophysicist, and I was selected for this job because at those times, no bioinformaticians exist at all. Also in Germany not. And after 20 years there, I would not say that Germany is full of bioinformaticians, but we at least have a lot of them now. And also I am now a bioinformatician. This is the first point. Second point is that I'm not only managing director of a Leipzig institute, I'm chairman of the board of trustees of the Armenian Bioinformatics Institute. This was founded 20 years after the Leipzig Institute by Armenian scientists here in Yerevan, and I'm very happy to be in this job and to contribute to this direction where I think it's very necessary to build it up here on site. Yesterday at the gala dinner, I heard the phrase, Armenians can work everywhere. Yeah, Germans too, and probably not also Germans, given that the topics are challenging, given that the people around are interesting at
and given also that the environment is nice and lovely. And that's why I'm here. So now to the topic and what is my background in this field. One, probably the major field of my work is cancer bioinformatics, cancer genomics. That means studying what are the reasons why cancer appears, how it proceeds, how it develops, and how to fight against it, using genomics, genetics, mRNA, that means gene expression, modifications of the genome, epigenetics, proteomics, etc. And in the last 10 years, I worked as a PI in the ECGC, that's the International Cancer Genome Project. From many countries, there are studied about 50 cancer types with more than 50,000 patients or cancer samples. So they accumulate a lot of data. These data were combined with another large project, the TCGA, the Cancer Genome Atlas, also about, I don't know, exactly 10,000 of samples and about 30 cancer entities. And last year, the Nature paper came out that summarizes all these results together with, I don't know, 12 or 15 accompanying papers in Nature mostly. And I have to tell you, the authors list of this ECGC or this pan-cancer research consortium includes 1,300 scientists. So this is my impact. Divide everything by 1,300, probably much more, because many scientists are not at the authors list. But at least, what is the results of these 10 years of cancer research worldwide, thousands of scientists, is that we now, what concerns cancer, are at the end of the beginning of cancer genomics. We are at the end of the beginning. What means that we understand much more than 10 years ago. We understand many molecular mechanisms, but by far not all. Treatment resistance is a big problem. You can target a certain pathway to heal cancer. It works for maybe 1 year, then cancer comes back. This is a large challenge, and I would not further go into detail. Maybe during discussion I can add some other examples in this direction. Yeah, that's great. So now for maybe an exciting anecdote from the frontiers of science. What would be great is to share with the audience an exciting, specific example of how ML is being applied in your domain. I'll give each of you an opportunity to share something from this sort of what will be the future, I guess, but that may have already been materializing in your laboratories. So maybe we'll start with Lucine to give us an exciting example. Sure, definitely. Actually, I will start with one example that is not happening in our laboratory, but it's something that I have been doing consulting for a startup company that came out from UCSD and Scripps collaboration, which is not very heavy pharmaceutical. It is related to biome. So this technology, using machine learning algorithm, basically is supposed to help identifying those who are prone to addiction for pain clinics. So it can have a huge, basically altering the biome. This technology was suggesting to either prescribe something different, find some alternative solution of opioids, because opioid is a huge issue, I think globally, not only for United States. So that was one of the interesting projects that I had my first interaction actually a couple years ago with the machine learning application. In terms of what we do and how we are trying to integrate it, so even though our number one direction is cell therapy and gene therapy, we have our second direction, which is finding small molecules to for earlier stage of the disorder, to basically for preventative
reasons to use. And there we are doing a collaboration with team which has machine learning technology for finding molecules that can eventually become target. Which we are hoping that will expedite instead of doing the years and years of screening and finding something from libraries just to do it in silico. Another thing that we are implementing is cytotoxicity studies that are done again in silico. Of course, all of the validations have to be done eventually in wet lab. And the third direction, when I was starting this company, everybody was telling me, are you crazy? This is like, you are not going to have market for this. But the thing is, after like doing a lot of due diligence, I realized that the issue is in diagnostics. And there are people who live with disorder not knowing that they have this disorder. They keep being treated for other things just simply because they have these symptoms or that symptoms. So we came up with this idea, if we use machine learning, work with clinicians, put together basically a platform which will help to identify this disorder very early stage, it's going to give a market, definitely, and also help people to not progress far into this disorder before we give them the solution. And when I was asking patients like why you are not being diagnosed earlier, what do you think? They tell me that the only final say is by testing, sequencing, and usually they are not being sent for that, saying that that's expensive, insurances are not covering. However, I believe when we have this platform ready, we can show reimbursement systems, healthcare system, that actually it's more affordable, it's more effective to diagnose people with these symptoms, with this MOP earlier than treat them for ALS, to treat them for MS, to treat them for something else before diagnosing them with this particular disorder. Great. And Minister, what's been your experience applying ML in healthcare? I think to talk on the notion that it's more affordable and it's better to use resources for prevention, for keeping people healthy than treating them. And this is a trick that we policymakers don't want to be into because it's not like that. So the expenses for healthcare are not going to reduce because of keeping more healthy people at first hand. But of course, we need to refocus our resources and our time and our commitment to from one hand to make it more affordable, but on the other hand not to overuse it. So if I know in every minute of a time what processes are going inside me, will it help me to be, in a broader understanding, to be more healthy or not? Are we going to put resources on keeping only one part of people knowing all the processes and giving all the answers to their health, or are we going to allocate resources to bring treatment and early detection, diagnosis to much more people? So this is the thing that we policymakers are very difficult to decide on. Professor Dokholyan, some exciting developments from maybe your work. I can share a couple of examples. So I'm interested in I'm interested in human health, defining human health, and one of the contributors to human health is nutrition. And so we are developing a pipeline that would connect anything that you eat to health outcomes. And obviously, if you have this connection, then you can actually transverse it and make recommendations how to augment it. So, but inherently it's a multi-scale problem because you start with small molecules, with food that metabolizes into small molecules that find their target like proteins and other biological molecules, and then map to a pathways, biological pathways, and those
map to the physiological processes, and at the end ultimately map to health outcomes. So what we want to do is to find those latent variables about human health that are controlled by the food we eat and provide a feedback loop so that we can propose personally how you can augment your health by just augmenting your diet. And part of this project is already complete, just published, so we are very excited about that. So, and that's one big project, but very similar pipeline we are applying to botanicals, because a lot of plants have many medicinal properties, and we have a couple of programs in that direction. And where are you getting the data, and how are you? Sorry? Where are you getting the data to learn those connections? And so, how much data is needed? So it's not about how much data, but how good is the data. So the fidelity of the data is important. And second, there are really clever machine learning methods that allow you to, like attention, that allows you to use less amount of data with more potential output. The most critical part is this whole thing. It was actually part of my next question, probably. I'll tell you later, but it's causal inference. But in this case, so these pieces, we have data already. There is plenty of data in the literature, and we can measure too in the lab. The second example that I really am excited, very much so, because is coming from completely independent study where we're actually testing drugs that my colleague developed for Parkinson's disease. Several pharmaceuticals, I think, will soon come up with the drug for Parkinson's disease, late stage. I'm very hopeful. But we are doing very interesting tests. We take mouse, implant electrodes, and measure its brain activity. And then we try to use machine learning to interpret the brain activity when the mouse makes decision when going through the maze. So and that's where, talking about anecdotal, where we really get really fascinated. And this is very preliminary and maybe completely wrong, but it looks like mouse is actually making decision. So there is a level of sentience in a mouse. So this is, of course, a public place. I shouldn't be talking about this like this. But this is quite interesting. So it totally changes my perspective on relationship between human and animals. And animal cognition, yeah. But it's not just cognition, because the mouse also makes mistakes. Even though you teach it, it still makes mistakes. And that making mistakes is a very, very human thing. Yeah. Right? So, great. Yeah. Dr. Binder, exciting developments from your work. Okay. I think we have to distinguish two approaches. The one is, I would call engineering top-down approach. You have a target, a protein. Collecting data-driven view, collecting everything, so-called omics data about processes, humans, cancer, diseases, and try to analyze this and to understand what makes people sick and in an individual manner. That means for each, we are different. Here, all is individual here, individual in this room, and also each disease is individual for each person, and we have to identify what makes the disease in general, but what makes it specific for each person. That we have to understand. And the data space is huge. It's also 10 in
in the power of 100. My computer tells me not more than 99 or minus 99, so it's enough. And for this, we need machine learning. Nobody can understand what a data set of this search space really means. And that's why my first exciting example is what we are doing or trying to do is to visualize this somehow. That makes, because also in a medical context, a doctor never will understand this if you give them this as a table. A doctor has to see an image or something like this that visualizes this big data landscape. That is what we are trying to do for different cancer types. We associate this with treatment, with survival, etc., to make it clearer. This is my first exciting example. My second one is completely different. 1 year ago, an investment company from Yerevan, Granatus, by the way, it's the founder was the prior moderator, yeah. They were investing a little bit in UK-based startup in personalized medicine. And they are looking for a biodata scientist. And he came up with the idea and called my colleagues from the Armenian Bioinformatics Institute, why to look for people and send them to London? Why not build competence here, a small team of specialists, step by step, situated in Yerevan? And I was just 1 year ago in here, and we were a very good student, bachelor. Usually they hire postdocs. We selected a bachelor student. And after 1 year, they are so happy with us, especially with the student, that we grow. And not only this, we are now 2 people in this company. But we have also a similar model with another company, Boston-based. And overall, we have now around 7 students level working in a job, bioinformaticians. Here in Armenia. Here in Armenia. Yeah. So, and this is also some synergy, and one alone is too less. Yes, this is for me the exciting example. That's great. So, what are some of the hurdles in adopting ML in biology and in the life sciences? Professor Dokholian, I'll start with you. To me, it's the causal inference. So the problem is that previous sessions, the speakers said that the AI or machine learning rather is a black box. Like quantum mechanics and molecular in order to build links, but it has to be a painstaking process because you have to build links at every scale, from molecules to cells to organs. To population, to organism to population. But it's doable, and
obviously are for us, but because of some irrational or fears and mistrust or things that are